ձեզ, բարի լույս, ինչպե՞ս եք։ Ես Հայկ Պետրոսյանն եմ և շատ մեծ ուրախությամբ ողջունում եմ ձեզ այսօր, բարի գալուստ Հայաստան, բարի գալուստ Երևան և այսպես, մեկնարկում է Հայաստանի Հանրապետության Սփյուռքի գործերի գլխավոր հանձնակատարի Ազգային երիտասարդական համաժողովը, որին մասնակցում են 600 երիտասարդներ ավելի քան 50 երկրներից, ինչպես նաև 100 բանախոսներ ավելի քան 15 երկրներից։ Այդ կապակցությամբ առաջարկում եմ մեկս մյուսին մի հատ ջերմ ծափահարությունները ողջունենք, ասենք բարի գալուստ և բոլորիս բարի ընթացք։ Շնորհակալություն։ Մի փոքր խոսենք համաժողովի նպատակների մասին։ Այս հիանալի նախաձեռնությունը նպատակ ունի ընձեռել հնարավորություն Սփյուռքի հայ երիտասարդներին, որպեսզի նրանք կարողանան ներգրավված լինել և մասնակցեն Հայաստանի զարգացման գործընթացներին, ինչպես նաև կարողանան ստեղծել կապեր և հզորացնել միմյանց, նաև ոգևորել, ընդլայնել աշխատանքները և ներգրավվածությունները համայնքներում։ Ասեմ ձեզ, որ պատահական չէ, որ համաժողովի կարգախոսն է երիտասարդների կողմից երիտասարդների համար։ Գիտեք, մի հայտնի ասացված կա, որ ասում է մի եղիր ուրաքի պես միշտ դեպի քեզ, միշտ դեպի քեզ, այլ եղիր սղոցի պես, մեկ դեպի քեզ, մեկ դեպի մեզ, այսինքն երիտասարդների կողմից երիտասարդների համար։ Ասեմ ձեզ նաև, որ նախապատրաստական ողջ աշխատանքների ընթացքում ներգրաված են եղել հայ երիտասարդներ աշխարհի տարբեր ծայրերից, թե համաժողովի օրակարգի հարցերում, թե բանախոսների ընտրությունների հարցերում։ Գրասենյակի փորձագետները և 12 երկրներից հայ երիտասարդներ օր ու գիշեր աշխատել են, որպեսզի այս հսկայական ծավալուն նախագիծը դառնա իրականություն։ Եվ ես ուզում եմ ձեզ խնդրել նաև ծափահարություններով ողջունենք կազմակերպիչներին, շնորհակալություն հայտնենք նրանց այս մեծ աշխատանքը կատարելու համար։ Եվ այսպես, գալով համաժողովին։ Այս 3 օրերի ընթացքում համաժողովը ունենալու է ինտերակտիվ և ներառական ձևաչափ։ Տեղի կունենան պանելային նիստեր, հանդիպումներ, քննարկումներ, աշխատաժողովներ, պրեզենտացիաներ, ինչպես նաև էքսպոներ և կապեր հաստատելու ու մշակութային միջոցառումներ։ Ասեմ ձեզ, որ այս բոլոր միջոցառումները փոխկապակցված են միմյանց հետ և շատ հագեցած։ Այնպես որ մեծ խնդրանք ձեզ բոլորիդ, որպեսզի անպայման հետևեք օրակարգին, չլքեք համաժողովի տարածքը, որպեսզի բաց չթողնեք այն բոլոր գեղեցիկ մտածված պահերը, որ այս ամենը նախաձեռնողներն ու կազմակերպիչները ստեղծել են հենց ձեզ համար, որպեսզի այս 3 օրը լինի հագեցած և անմոռանալի։ Ասեմ նաև, որ այս միջոցառումներին մասնակցելու ցանկություն ունեին հազարավոր մարդիկ, բայց այսօր այստեղ եք հենց դուք, ընտրվել եք դուք։ Այնպես որ ձեր կողմից նույնպես ակնկալվում է այն պատասխանատվության զգացումը, որ ունեցել են կազմակերպիչները այս ամենը ստեղծելու, նախաձեռնելու ընթացքում։ Եվս մեկ անգամ խորին շնորհակալություն ձեզ գալու համար, բարի գալուստ Հայաստան։ Ես գիտեմ, որ դուք այսպես սրտատրոփ սպասում եք արդեն աշխատանքների մեկնարկին, այնպես որ շարժվենք առաջ, ժամանակն է ողջույնի խոսքերի եւ այս պահին ուզում եմ սիրով բեմ հրավիրել իր ողջույնի խոսքը ձեզ հղելու համար Սփյուռքի գործերի գլխավոր հանձնակատար Զարե Սինանյանին։ Խնդրեմ։ Պարոն Սինանյան, ողջույն, համեցեք խոսքը ձեզ, խնդրեմ։ Բարև ձեզ, հարգելի ներկաներ, Սփյուռքի և Հայաստանի երիտասարդներ, սիրելի քույրեր և եղբայրներ, ողջունում եմ ձեզ 2023 թվականի ազգային երիտասարդական համաժողովին։ Բարի գալուստ Հայրենիք, բարի գալուստ Երևան։ Հաջորդ 3 օրերի ընթացքում միասին կմասնակցենք մի համաժողովի, որը հայրենի հողի վրա իմի է բերել հարյուրավոր երիտասարդների աշխարհի 4 կողմերից։ Երիտասարդների, որոնք ներկայացնում են բազմաթիվ կազմակերպություններ և ուսանողական միություններ։ Ամենակարևորը նա է, որ այս երիտասարդական համաժողովը կազմակերպել է Հայաստանի Հանրապետության
Սփյուռքի գործերի գլխավոր հանձնակատարի գրասենյակի եւ երիտասարդության համատեղ ջանքերի շնորհիվ։ Մեր օրակարգը եւ ձևաչափը ձևավորվել եւ հաստատվել է հատուկ համաժողովի համար ձևավորված խորհրդակցական խմբի եւ մեր մի քանի տասնյակ գործընկեր կազմակերպությունների կողմից։ Այլ կերպ չէր կարող լինել, քանի որ սա երիտասարդական համաժողով է երիտասարդների համար եւ երիտասարդների կողմից։ Արդյունքում այս 3 օրերի ընթացքում կքննարկենք Սփյուռքի եւ Հայրենիքի երիտասարդությանը ամենաշատը հուզող մի շարք հարցեր։ Քննարկումներին կմասնակցեն մասնագետ բանախոսներ, ինչպես նաև բիզնես, ուսանողական եւ հասարակական բնագավառները ներկայացնող երիտասարդներ։ Մեր հույսն է, որ այս միջոցառման արդյունքում մենք ոչ միայն հնարավորություն կունենանք բովանդակային քննարկում անցկացնել, խնդիրների լուծումներ առաջարկել եւ գտնել, այլ միմյանց ավելի լավ հասկանալ եւ ճանաչել։ Վերջապես համոզված եմ, որ բոլորս հնարավորություն կունենանք ծանոթանալ պայծառ, խելացի, հայրենասեր երիտասարդների, կձևավորվեն նոր եւ արգասաբեր ընկերություններ, հարաբերություններ եւ մեր աշխարհասփյուռ երիտասարդության համար համագործակցության նոր հնարավորություններ կստեղծվեն։ Համաժողովը պետականակենտրոն մտածողությամբ այն հայ երիտասարդների համար է, որոնք կապված են իրենց հայրենիքին, մշակույթին, արմատներին եւ նվիրված հայկական շահերի պաշտպանությանը եւ հայության եւ Հայաստանի Հանրապետության զարգացմանը։ Այս դժվարին պահին համագործակցաբար աշխատելով հիշենք, որ մեր ապագան կախված է ձեզանից։ Դա ձեր ապագան է եւ ձեր ջանքերի եւ գործողությունների արդյունքում մենք կարող ենք ունենալ մեր երազած հայրենիքը եւ ամուր լինել Սփյուռքում։ Անհամբեր սպասում եմ համաժողովի մեկնարկին եւ մեր առաջին քննարկմանը։ Սակայն սկսելուց առաջ ուզում եմ հատուկ շնորհակալություն հայտնել մեր գլխավոր գործընկեր Fast Bank-ին, որի աջակցությունը շատ կարևոր էր համաժողովի անցկացման հարցում։ Նաև շնորհակալություն հայտնել մեր խորհրդատվական խմբի 18 երիտասարդներին, որոնք իրենց ակտիվ ներգրավվածությամբ եւ իմաստուն խորհրդով հնարավոր դարձրեցին այս համաժողովը։ Շնորհակալություն հայտնել մեր 3 տասնյակից ավելի գործընկեր կազմակերպություններին, որոնք տարբեր ձևաչափներով մասնակցում են այս համաժողովին եւ ընդհանրապես Սփյուռքի գլխավոր հանձնակատարի գրասենյակի աշխատանքներին։ Վերջապես շնորհակալություն մեր թիմի բոլոր անդամներին, ում գերմարտկային ջանքերի շնորհիվ այսօր անցկացվում այս ազգային երիտասարդական համաժողովը։ Դե ուրեմն ի գործ, բոլորիս հաջողություն, իսկ մեր համաժողովին հաջող ընթացք։ Շնորհակալություն։ Շնորհակալություն պարոն Սինյանյան։ Սիրելի բարեկամներ, այս պահին հասանք համաժողովի ամենահատկանշական պահերից մեկին։ Ես ուզում եմ շատ մեծ սիրով բեմ հրավիրել այսօրվա գլխավոր բանախոսին, իսպանահայ, աստղաֆիզիկոս, գիտնական, Ստարմուս փառատոնի հիմնադիր Գարիկ Իսրայելյանին։ Խնդրում եմ ջերմ ծափահարությունը ողջունենք։ Պարոն Իսպանյան, ողջույն։ Շատ ուրախ ենք, որ այսօր այստեղ եք, բարով եք եկել։ Մեծ սիրով խոսքը տրամադրում ենք ձեզ, ձերը այսպես է միկրոֆոնը։ Համեցեք, ես վստահ եմ հրաշալի հետաքրքիր զրույց է սպասվում։ Եկեք ծափահարություններով սկսենք, խնդրեմ։ Սա շնորհակալություն հրավերքի համար։ Շատ ուրախ եմ լինել այստեղ, ձեզ դիմել։ Գիտեմ, որ շատերը տեղի եք Սփյուռքից։ Մենք գուցե շատերը առաջին անգամ են Հայաստանում։ Բոլորդ լավ եք։ Քամած բացում փորձել եք, արդեն փորձել եք։ Իսկ պամիդորով ձվածեղ դել եք փորձել։ Կարելի ասել արդեն Հայաստանում եք զգում ձեզ։ Ես ուշել էի ձեզ նվիրել մեր փառատոնի թիշերտները, Ստարմուսի,
ստանում։ Ինչու, որովհետև մեր փառատոնը ոգեշնչման մասին էր։ Այդ փառատոնը ստեղծվել է 10 տարուց ավել։ Լսում եք, չէ՞։ Երևի ինձ անջատել չեք լսում։ Okay, ես ինձ կխոսեմ։ Մեր փառատոնը ստեղծվել է 10 տարուց ավել եւ փառատոնը ոգեշնչման մասին էր։ Ամբողջ դրա իմաստը եղել է որ ոգեշնչենք նախ եւ առաջ երիտասարդներին։ Ու փառատոնը ստեղծել եմ ես եւ ես չգիտեմ երիտասարդները կարող է չճանաչեն, բայց մեր ժամանակներում մեր թվարկությունից առաջ մի քանի հազար տարի առաջ մի հատ ռոք խումբ կար, քույն էին ասում, շատ ուժեղ խումբ էր, մենք շատ էինք սիրում եւ այնց ստացվեց որ ծանոթացանք այդ խմբի գիտարիստի հետ, ստեղծողի հետ, Բրայան Մեյի հետ եւ ինքը կարևոր աստրոֆիզիկոս էր մասնագիտությամբ։ Այնց ստացվեց որ երկար տարիներ հետո որոշեցինք ստեղծել մի փառատոն, որը լինի տենց խառնուրդ երաժշտություն, աստղագիտություն եւ այլն, որը ոգեշնչի։ Դրանց տարմեսամնը դրեցինք, որ կոչվում էր inspired by stars and music, որը ոգեշնչում են աստղերը եւ երաժշտությունը։ Երևի երկու ամենահզոր ոգեշնչող բաները որ կան աշխարհում։ Ու մեր փառատոնի թիշերտների ես ուզում եի ձեզ նվիրել, որ հիշեք որ Հայաստանում եղել է շատ հզոր անցած տարի Stars փառատոն, մյուս տարի կլինի Սլովակիայում եւ ես բոլորին հրավիրում եմ որ գաք մեր փառատոնին մյուս տարի մասնակցելու 7-րդ փառատոնին, որը կնվիրվի մեր երկրագնդի ապագային, ինչ է լինելու մեր հետ, մեր բոլորի հետ։ Հայաստանը երկրագնդի մաս է կազմում, եթե երկրին մի բան եղավ, Հայաստանը դրա մեջ է լինելու, եւ մենք հաջորդ տարի հավաքելու ենք աշխարհի խոշոր գիտնականներին, արվեստագետներին, որ տեսնենք թե այս ամեն ինչը վերջին չէ լինելու։ Ես հասկանում եմ, որ նման մեր այս հավաքի իմաստը նա է, որ հայ երիտասարդները կան Հայաստան իրար հանդիպեն եւ Հայաստանի ապագան, որը շատ մարդիկ ասում են, որ ձեզանից է կախված, բայց ես նոր հետ խոսում էի իմ ընկերոջ հետ, ասեց երիտասարդները մեր ապագան չեն, արդեն մեր ներկան են։ Ժամանակները այնքան են փոխվել, որ եթե մենք 20 տարի առաջ երիտասարդներին ասում ենք դուք մեր ապագան եք, հիմա իրենք մեր ներկան են, որովհետև իրենք ավելի շատ գիտեն, քան մենք։ Իրենք հիմա ավելի դինամիկ են, ավելի կրեատիվ են, ավելի շատ բան են, քան եղել են ցանից 10-20 տարի առաջ, ու դրա պատճառները կան, շատ ռեալ։ Եվ Հայաստանում գտնվելով գիտեք ինչ եմ, մի բան եմ ուզում ասել, ինչու ոգեշնչել, ինչի աստղագիտությունը, ինչի այս ամեն ինչի մենք որոշեցինք ստեղծել մի բան, որը պետք է ոգեշնչի երիտասարդներին եւ ինչը դա ձեզ համար շատ կարեւոր։ Գիտեք, Հայաստանը փոքր երկիր է։ Հայաստանում մարդիկ բոլորը նայում են 4 կողմը, նայում ես ձախ Եվրոպա, Միացյալ Նահանգներ, նայում ես աջ Չինաստան, նայում ես հյուսիս Ռուսաստան, հետ եք նայում Էմիրատներ, Կատար, լրիվ տարբեր կուլտուրաներ, լրիվ տարբեր արժեքներ, լրիվ տարբեր եւ շատը sense նայելով այս կողմեն կողմ մարդկանց գլուխը փտտվում էր։ Այդ գլխապտույտից ինչ որ երկել էր պետք թե ինչ անենք եւ շատ վաղուց ես որոշեցի ոչ թե գլխապտույտ ունենամ, այլ վերև նայեմ։ Որտեղ վերև նայելով շատ ավելի հանգիստ էր, պատերազմներ չկար, ոչ մի բան չկար, ու վերև նայելու մեջ շատ իմաստ էինք տեսնում։ Պատկերացրեք, որ մարդկությունը երբեք քաղաքակրթություն չէր դառնա, եթե այդ վերևը չլիներ։ Եթե մենք ծնվեինք մի մոլորակում, որտեղ միշտ լիներ անպամած երկինք, ոնց որ հյուսիսային երկրներն ա Նորվեգիայում կամ Ֆինլանդիայում, էլի կապրեին, էլի ամեն ինչը կա, ամեն ինչ նորմալ է, բայց աստղեր չկան։ Պատկերացնում եք, դες նույնիսկ տենց փոքր գիրք կա նման պատմություն, որ աստղային երկինք չկա, լուսին չեք տեսնում, ոչ մեկ չգիտի, 100,000 տարի մարդկություն էվոլյուցիա ապրում, առանց իմանալու, որ վերևում աստղեր կան, որտեղ ամպերը փակել են, իրենք դրա մասին չգիտեն։ Մեր էվոլյուցիան բացարձակապես ուրիշ է լինելու, մարդկությունը չէր զարգանալու, ու դրան շատ խիստ պատճառներ կան։ Դուք գիտեք, որ բոլոր կրոնները երկնքից են առաջացել, բոլոր կրոնները կապված են աստղերի շարժման, լուսին եւ այլն։ Ու երկինքը հոգեբանական տեսակետից մարդկանց համար եղել է միշտ sense շարժիչ, ուժ, անհայտության, աստվածների, վախի, հետաքրքրության,
մարդու մեջ կոնկրետ զգացմունքներ կան, որոնք զուտ առաջացել են երկնքի լինելու պատճառով, կոնկրետ զգացմունքներ կան, եւ այս զգացմունքները շատ անգամ մարդկանց շարժել են դեպի առաջ, եւ մեր ներկայումս շատ խնդիրներ կան, որոնց լուծումը մոտակա ապագայում կախված է լինելու ձեզանից։ Եվ շատ կարևոր է, որ դուք ոչ միայն ձեզ հայ զգաք, այլ զգաք մեր աշխարհի մասը։ Դուք առաջի հերթին մարդ եք, հետո հայ ազգին եք պատկանում։ Դա ինձ թվում է շատ ավելի հետաքրքիր մոտեցում է, շատ ավելի ճիշտ մոտեցում է, որ ապագայում կբերի միգուցե հույս ունեմ պատերազմները վերջ կտան եւ աշխարհի խնդիրները կլուծվեն, երբ որ երիտասարդները գոնե ձեր սերունդը միմյանց հասկանան, միմյանց հետ սկսեն աշխատել, միմյանց հետ համագործակցել, դրա համար շատ կարևոր է, որ դուք ճանապարհորդեք, ամբողջ ճարի ճանապարհորդեք, 100,000-ավոր ընկերներ ունենաք, հազարավոր երկրներում, բոլորի հետ կապ պաշտպանեք, բոլոր լեզուներով խոսեք, որ դուք ձեզ զգաք մոլորակի մաս։ Ես միշտ իմ մասնագիտությունը այնպես էր, որ աշխարհին միշտ ոնց որ վերևից եմ նայել, մասնագիտական դենց բան է եղել, որ ու վերևից աշխարհին նայելով մենք տեսել ենք, թե ինչքան փոքր էր մարդկությունը, ինչքան հասարակ բաների վրա են մարդիկ վիճում, ինչքան հասարակ բաների վրա են մարդիկ իրար չեն հասկանում եւ այլ եւ այլ։ Այ աստրոֆիզիկան ընդհանրապես աստրոնավտներն էլ այդ բանը ունեն, որ իրենք կարողանում են հեռվից նայել այս ամեն ինչին, կարողանում են տեսնել մարդկության փոքրությունը, այդ փոշի հատիկ լինելը, չլինելը այսօրվա վաղվա միջև։ Ու ես շատ կուզենայի, որ դուք էլ դա զգայիք։ Ես չեմ ասում բոլորը դառնալու են աստրոֆիզիկոս կամ աստրոնավտ կամ եւ այլը, բայց այդ զգացմունքը տարվա մեջ մի քանի անգամ զգալ, մի քանի անգամ դա հասկանալ, մի քանի անգամ վերապրել, դա շատ կարևոր էր։ Մեր հայտնի գիտնական կա, որ ասում էր մարդը կենդանիներից կոնկրետ ինքը խոզի օրինակներ բերում, ասում է տարբերվում է նրանով, որ ոչ միայն իր դիմացն է միշտ նայում, մեկ էլ վերև է նայում։ Ես դա շատ հետաքրքիր համեմատություն է, որ մենք մարդ ենք կոչվում նրա համար, որովհետև մենք բացի մեր շուրջը դիմացը նայելուց մեկ էլ վերև ենք նայում։ Որ վերև նայելը նորից եմ կրկնում։ Ես այստեղ բան չեմ անում, որ բոլորը պետք է աստրոֆիզիկոս դառնաք կամ տիեզերք դրճեք։ Այդպես մտադրություն ես չունեմ։ Բայց ես ուզում եմ, որ դուք այնպիսի զգացմունքներ ունենաք, դա կլինի գրքերի միջոցով, դա կլինի տանը ինչ որ աստղադիտակ դնելու միջոցով, տարբեր ձևերով, բայց մեկ-մեկ դուք մեր հասարակությանը, մեր աշխարհին, մեր խնդիրներին նայեք մի քիչ հեռվից։ Դա ձեզ շատ կօգնի, շատ թույլ կտա, որ հանգստանաք, բան չանեք, փոքր բաների վրա իժդուր էներգիան չծախսեք ձեր, փոքր բաների չսարքեք մեծ խնդիրներ, շատ ձեր կյանքի որակը բավական կփոխվի, շատ կփոխվի։ Մի քանի խնդիրներ, որոնց լուծումը շատ անհրաժեշտ է հիմա, դուք բոլորդ գիտեք, որ կլիմայական փոփոխություններն են, որ մոտակա 20-30 տարում մեր աշխարհը շատ լուրջ խնդիրների առաջ են կանգնեցնելու եւ նույնիսկ նոյան տապանը մեզ չի փրկի, նույնիսկ Հայաստանում լինելով, նույնիսկ Արարատ սարը մեր կողքը, եթե սարքենք նոյան տապան, բարձրանանք Արարատի գլխում ենք չի լինի, որովհետև այդ խնդիրները շատ լուրջ կլիմայի խնդիրներ են մեզ բերելու եւ բացի դրանից պատերազմների խնդիրը կա, մարդու իրավունքներ եւ այլ, չեմ ուզում ես այդ ամեն ինչը կրկնեմ, դուք բոլորը լավ գիտեք, բայց հենց ձեր սերունդն է, դուք եք, որ պետք է այդ խնդիրները լուծեք։ Իհարկե, բոլորը գիտեք, հիմա շատ խոսում են արհեստական ինտելեկտի մասին եւ այլն, ես ինքս արդեն երևի 2 տարի է սկսել եմ խառնվել այդ խնդիրների մեջ, մաքուր պրոֆեսիոնալ բանով, ինձ պետք էր ինչ-որ մի աստղի մոտ գտնեի արդյոք պլուտոնիում եւ ուրան կա մթնոլորտում, ու այնքան դժվար էր խնդիրը, որ սովորական մոդելներով չէի կարողանում, ստիպված ընկա machine learning-ի եւ այլնի մեջ հիմա, եւ ստացվեց, որ կարողացա գտնել վերջապես պլուտոնիումի գծեր եւ այլ, բայց մաշկիս վրա զգացի ես վերջի 2 տարում ինչքան կարևոր էր նոր մեթոդները արհեստական ինտելեկտի մեջ խորանալ սովորել։ Դրա վտանգները իհարկե կա, մենք դա նույնպես հասկանում ենք, բայց էլի ձեր սերունդն է, որ տեսնելու է ինչպես են արհեստական ինտելեկտը կատաղի պայքարի մեջ մտնելու
բանկային համակարգի հետ, կատաղի պայքարի մեջ մտնելու պետական համակարգերի հետ, շատ կատաղի պայքարի մեջ մտնելու բորսայի հետ, միջազգային, եւ դուք դա կտեսնեք մոտակա 10 տարում։ Մի շատ կարևոր բան ուզում էի նշել մեր երիտասարդության համար, որ շատ խոսում եմ, որ դուք պետք է չմոռանաք Հայաստանը, Հայաստանի հետ կապը պաշտպանեք, իհարկե, դա ես կարծում եմ դրա մասին ավելորդ է խոսել, բայց դա չի լինում արպես արհեստական ձևով, դա կոչերի ձևով չի լինում, դա ձեր ներսից պետք է ստեղծվի, դուք ներսից պետք է զգաք, դուք ինչ որ բանով կարող եք օգնել, ինչ որ բան կարող եք անել ձեր երկրի համար, ձեր ժողովրդի համար։ Իմ մոտ նման զգացմունքներ ճիշտ ասած տենց չի, որ շատ հաճախ են եղել, որովհետև ես ելի եմ կրկնում, իմ մասնագիտությունը շատ միջազգային է եղել, իմ աշխատությունները բոլորը եղել են աստղաֆիզիկայի մասին, դրանք Հայաստանին չեն պատկանում, կոնկրետ երկրի չեն բանում, դրանք միջազգային են։ Եվ ինչ որ ժամանակ եթե ինձ պետք է եղել ինչ որ Հայաստանին, ինչ որ բանով օգնել, ինչ որ պրոյեկտ անել եւ բանը, դա շատ բնական է ստացվել, ոչ թե նրա համար, որ ես ներքից զգացել եմ, որ չէ, պետք է անպայման հենց հիմա Հայաստանի ինչ որ բանով ես օգնեմ։ Տենց չի լինում, ինձ թվում է դա չի աշխատում, դա շատ անգամ նաեւ հակառակ էֆեկտ է ստեղծում, որ այդ պարտավորությունների բանը կպցնելը պետք չի, դա պետք է շատ բնական երևույթ լինի։ Դա բնական կլինի, եթե մարդիկ սկսեն հաճախ գալ Հայաստան, այդ իմ ասած քամած մածունը պամիդորով ձվածեղը շատ փորձեն, շատ կապեր հաստատեն Հայաստանի հետ եւ հետո ոնց կլինի, նենց կլինի։ Ուժով, բանով, պայմաններ դնելով, տենց բաները չեն լինում։ Ընդհանրապես այդ սահմանումը թե ինչ բան է հայրենասիրությունը, ինչ բան է հայ լինելը, դրանք շատ հեղեղուն սահմանումներ են, դրա մասին կարելի է ժամերով, օրերով վիճել, որտեվ ես ֆիզիկոս եմ ու իմ համար մի բանը մինչև ճիշտ չի սահմանվում, ես դիբատի մեջ չեմ մտնում այդ թեմայի շուրջի, պետք է մի բանը սահմանենք, որ երկուսս էլ հասկանանք, որ նույն բանի մասին ենք խոսում, հետո նոր շարունակենք ինչ որ դիբատ է դրա մեջ, բայց նման տերմինոլոգիաները շատ հեղեղուն են, դրա համար վեճերը այդ թեմայով ընդհանրապես չեն ստացվում, որովհետև մարդիկ տարբեր բաներ են հասկանում, թե հայրենասիրություն, հայրենիք եւ այլն զգացմունքներ։ Ես մարդիկ եմ ճանաչում, որոնք ազգությամբ հայ չեն, բայց հայերեն խոսում են, հայերեն երգեր են երգում, Հայաստանի պատմությունը գիտեն, բոլորից էլ լավ գիտեն։ Հիմա այդ մարդկանց հայ ենք անվանում, թե չենք անվանում։ Եվ նույն ձևով մենք հայերի ենք ճանաչում, որոնք ոչ հայերեն խոսում են, ոչ մի բան չեն զգում, հիմա ում ենք անվանում հայ։ Այդ խնդիրները շատ հետաքրքիր խնդիրներ են, դրանք հենց առնչվում են այդ մարդկանց գլոբալ մտածելակերպի հետ, որ մարդը սկզբում իրեն զգում է աշխարհի մաս, իրեն ամեն ինչ անում է, որպեսզի մեր աշխարհը լավանա, մեր ապագան լավ լինի ամբողջ մարդկության համար։ Եվ դրա մեջ կմտնի Հայաստանը, Հնարավոր չի ինձ թվում է միայն ֆոկուս ունենալ Հայաստանի մասին, Հայաստանը լավացնենք ամեն ինչ Հայաստանը, մոռանանք աշխարհի մասին, այսինքն պատկերացնեք մեր երիտասարդները ասեն, դե մենք միայն Հայաստանի մասին ենք մտածում, կլիմայի փոփոխությունը թող լեհերը, արգենտինացիները, ամերիկացիները մտածեն, դա մեր խնդիրը չի։ Դա չի լինի տենց։ Դա բոլորի խնդիրն է, որովհետև դա նաև Հայաստանի վրա հասնելու։ Դրա համար ես բոլորիդ կոչ եմ անում շատ լավ սովորեք տեխնոլոգիաներ, ֆիզիկա, գիտություն, ինձ թվում է ապական դա է անպայման միշտ ոգեշնչվեք, միշտ մի քիչ էգոիստ եղեք կյանքում, ձեր մասին մի քիչ մտածեք, մի տրվեք ոչ մի բանի ամբողջովին, որովհետև եթե դուք ձեր մասին չմտածեք, ոչ մեկ ձեր մասին չի մտածի։ Դրա համար դուք մի քիչ ձեր մասին մտածեք, շատ ժամանակ տվեք արվեստին, շատ ժամանակ գրականություն նկարել, երաժշտություն նվագել, ամեն ինչ, որտեղ արվեստը մեր կյանքի ամենահիմնական բանն է, ինձ թվում է։ Ես լինելով ֆիզիկոս դա ընդունում եմ, միշտ ասել եմ, եւ դրանից չեմ շեղվի։ Եվ ես դες կոչ կանեմ, որ նույնիսկ արվեստը միշտ ունենաք ձեր կյանքում, պարտադիր։ Ու միշտ փնտրեք ինչով կարող եք ոգեշնչվել, ինչ որ մեծ բաներով։ Մի հատ շատ հասարակ օրինակ կբերեմ, իմ ժամանակը վերջացավ։ Շատ ամբիցիոզ խնդիրներ եք դնում ձեր առաջ, խնդիր, որը չի լինի անել, շատ դժվար, բարդ բան է։ Ընդհանրապես մտածում եք չի լինի անել, բայց ուզում եմ անել։ Օրինակ ասում եք, ես ուզում եմ մի հատ սարք սարքեմ, որ
դնենք sense բաների հետոնների վրա մեր ականջին, առավոտյան վեր կանամ ու տեսնեմ իմ երազը գիշերվա իմ iPhone-ի մեջ։ Կարելի է դա թե չէ։ Okay, այո։ Այ ես սպասում եմ, այ նման խնդիրներ, ամեն մեկը մի հատ այնց հետաքրքիր խնդիր դրեք, շատ ամբիցիոզ, շատ բան ու փորձեք այդ խնդիրները անեք։ Դրա վրա աշխատեք, օր ու գիշեր, սովորեք, մաթեմատիկա, ինչ որ պետք է սովորում եք, բայց այս խնդրի համար։ Դրանից մեծ հայրենասիրություն չկա։ Եթե դուք դա անեք, դուք ամենամեծ հայրենասերն եք, իմացեք։ Որտեվ դրանից կհետևեն շատ ուրիշ բաներ, որ դուք օգնեք թե Հայաստանում, թե երեխաներին կրթություն եւ այլ, բայց առաջնայինը դա է լինելու։ Եթե դուք չունեցաք այդ ոգեշնչող ուժը, խնդիրը, որ ձեզ պետք է ինչ-որ մեծ գլոբալ բանի տանի, ուրիշ ոչ մի բան չի ստացվի։ Ոչ մի բան չի ստացվի։ Ու այդ խնդիրը դուք միշտ կարող եք փոխեք։ Մի տարի հետո մի բան, 5 տարի հետո ուրիշ բան, շատ հնարավոր է հոգնեք, դա շատ նորմալ է, բայց պետք է միշտ ունենաք դա։ Անպայման պետք է ունենաք, առանց դրա շատ անհետաքրքիր կյանք կլինի ու դուք թե ձեզանից կհոգնեք, թե ուրիշները ձեզանից կհոգնեն, թե դուք կյանքից կհոգնեք եւ այս է իմ կոչը, որ փնտրեք թե ինչն է ձեզ ոգեշնչում, փնտրեք թե ինչն է ձեզ ոգեշնչում, միշտ եղեք հաճախ եկեք ձեր հայրենիք, որտեղ այստեղ մեր արմատներն են, ամեն ինչ ինձ նույնպես երիտասարդ ժամանակ ես այնքան արշավ եմ գնացել, ես Հայաստանում երևի ինձանից քիչ մարդիկ կան, որ Հայաստանի ամեն սար, ամեն բան ինձանից լավ իմանան։ Տարիներ backpacker-ով, բաներով Հայաստանը շրջել ենք, մեր կապը հաստատվել է մեր երկրի հետ, բայց միևնույն ժամանակ դա ինչ չի սարքել ինչ որ ուլտրանացիոնալիստ, ամբողջ գիշերօր ցերեկ ինչ որ Հայաստան բան միշտ գլոբալ ենք նայել ամեն ինչին, միշտ փորձել ենք մարդկության մարդու աչքերով նայել այս խնդիրներին եւ օգնել, եթե պետքա ոչ միայն Հայաստանին, ցանկացած ուրիշ երկրի մարդկանց օգնել։ Այ ես ուզում եմ դուք տենց մտածելակերպ ունենաք։ Շնորհակալություն շատ։ Վստահ եմ, որ շատ հարցեր ունեք, բայց հիմա չէ, հետո եթե հանդիպենք դրսում հարցերը կտակ։ Շնորհակալություն։ Շնորհակալություն, ձեզ շնորհակալություն, մերսի շատ հետաքրքիր էր եւ շատ ոգևորող։ Ոնց եք։ Ես ճիշտն ասած, որ սկզբից ծրագրին ծանոթանում եմ եւ գիտեմ պետք է գա աստղաֆիզիկոս, տարմուս, ասում եմ մամա ջան, մի տեսակ ուրիշ ձև ես տրամադրում, չես սպասում, որ այսքան ընկերական, այսքան մտերմիկ է լինելու զրույցը, այնպես որ եւս մեկ անգամ շատ շնորհակալություն, եկեք մի հատ էլ ծափարենք գլխավոր բանախոսին։ Շարունակելով, սիրելի ընկերներ, այս պահին ուզում եմ ձեր ուշադրությունը հրավիրել էկրանին, քանի որ մենք այսպես անակնկալ ողջույնի խոսքեր ունենք, որ հղվել են ձեզ, նայենք եւ շարունակենք, խնդրեմ։ Hi, my name is Serge Tankian. It's great that you all came here to join this amazing program set up by the High Commissioner's Office of Armenia. You know, for years we've all been contemplating on how best to bring together our compatriots to work together in different industries. We've been, myself and a number of friends, we've been working on a platform called High Connect, a digital platform to connect all Armenians. But there is no replacement for personal physical connectivity, and I'm glad that you are all getting together in Armenia in August, early August, and there are a bunch of programs that you will be able to partake in and to collaborate. It's very exciting. I wish you all a great success on your journey, on your personal journey and your journey helping our nation. And sometimes one, not sometimes, but in a lot of cases, one helps the other. You know, your personal success really can have a huge impact on our nationals. Уважаемые организаторы Армянского молодежного форума, я глубоко признателен за приглашение принять участие в панельной дискуссии, экспертной дискуссии в сфере спорта. К сожалению, из-за моего плотного турнирного расписания я не смогу присутствовать лично на форуме. Тем не менее, я хотел бы передать свои наилучшие пожелания и выразить слова благодарности за вашу ценную работу и инициативу. Армянский молодежный форум – уникальное событие, объединяющее молодых людей из диаспоры Армении
и Арцаха. Я убежден, что ваше мероприятие сыграет важную роль в развитии Армении, в вовлечении молодежи, в общественную жизнь и в укреплении армянской идентичности. Желаю вам огромных успехов в проведении форума. Пусть каждый участник получит не только знания и опыт, но и новые связи, которые помогут им расширить свою работу и влияние в своих сообществах. Будущее Армении в ваших руках. Ваши идеи, мечты и стремления играют важную роль в формировании нашего общего будущего. Никогда не бойтесь мечтать по-крупному и добиваться своих целей на пути к успеху. Спорт, так же, как и многие другие области, может быть средством для укрепления и продвижения армянской культуры и национальной гордости. Так что поверьте в себя, трудитесь с настойчивостью и никогда не забывайте свои корни. С уважением, Карен Хачанов. Dear participants of the Armenian National Youth Forum, this is Rosalind, and I'm honored to share this message with you all. I want to thank the Office of the High Commissioner for Diaspora Affairs for organizing this special event. As young leaders, you have the power to shape a better future for Armenia and Armenians around the world. Embrace your heritage, connect with each other, and work together for positive change. Let the knowledge shared here inspire you to take action and create a plan for Armenia Diaspora Youth Collaboration. Your dedication and passion will make a difference. Together, we can build a strong global Armenian community. I believe in each of you and wish you a successful and transformative forum. Thank you, and best wishes for an unforgettable experience ahead. Շնորհակալություն Սերժ Թանկյան, Կարեն Խաչյանով եւ Ռոզալին։ Սիրելի ընկերներ, մի փոքրիկ տեղեկատվություն այս 3 օրերի ընթացքում, որպեսզի ամեն ինչ ավելի պարզ ու հեշտ լինի, ստեղծվել է հատուկ հավելված Փայն հավելվածը, որտեղ գրանցվելով ձեր account-ը բացելով դուք բոլոր հարցերի պատասխանները կգտնեք, ինչպես նաեւ կկարողանաք հարցեր ուղղել բանախոսներին, այդպես ինքներդ մասնակցել այս ամենին։ Ես ուղղակի պիտի խնդրեմ ձեզ, եթե դժվար չի մի հատ հեռախոսները հիմա բոլորս միասին ունեք, չէ՞ հեռախոսներ։ Միասին կպնենք Wi-Fi-ին, Youth Forum 2023 Wi-Fi-ին խնդրում եմ կպնենք, որի գաղտնաբառն է Youth 2023։ Խնդրում եմ միացեք, հավելվածը ներբեռնեք, այս պահին մի փոքրիկ տեսանյութ նայենք, որտեղ ավելի մանրամասն ամեն ինչ կներկայացվի ձեզ եւ կշարունակենք, խնդրեմ ելի մի պահ ուշադրություն էկրանին, համեցեք։ Ազգային երիտասարդական համաժողովի հարգելի հյուրեր եւ մասնակիցներ։ Ուրախ ենք տեղեկացնել, որ համաժողովի ընթացքում օգտագործելու ենք Փայն հավելվածը, որը կլինի ձեր հիմնական ուղեցույցը ամբողջ համաժողովի ընթացքում։ Հավելվածի միջոցով դուք կկարողանաք տեսնել մեր ամբողջ օրակարգը 3 լեզուներով, ծանոթանալ բանախոսների եւ մոդերատորների հետ եւ ուղղել ձեր հարցերը բոլոր քննարկումների ժամանակ։ Հավելվածից օգտվելու եւ ներբեռնելու համար իհարկե ձեզ անհրաժեշտ է ինտերնետ։ Կարող եք միանալ համաժողովի ինտերնետին։ Եթե դեռ չեք ներբեռնել Փայն հավելվածը, դուք կարող եք մուտք գործել ձեր հեռախոսների Google Play կամ App Store-ը եւ ներբեռնել Փայն հավելվածը Փայն Events գրելով։ Հավելվածը ներբեռնելուց հետո սխմելով բացել Open կոճակը, դուք կմտնեք արդեն հավելվածի մեջ։ Այստեղ պետք է ստեղծեք ձեր անձնական պրոֆիլը։ Այստեղ դուք կարող եք փնտրել եւ գտնել մեր համաժողովը, սեղմելով Join New Event կոճակը, գրելով Youth Forum բառերը, դուք կմիանաք մեր event-ին։ Սա մեր հավելվածն է։ Դուք կարող եք ծանոթանալ օրակարգի հետ անգլերեն, ռուսերեն եւ հայերեն լեզուներով։ Բացելով օրակարգը դուք կարող եք ընտրել եւ տեսնել մանրամասները, ծանոթանալ խոսնակների հետ։ Սեղմելով chat կոճակը դուք կարող եք հարցեր ուղղել բոլոր քննարկումներին։ Այստեղ քննարկումներից առաջ կստեղծվի քննարկումներին համապատասխան chat-ը, որտեղ դուք կարող եք ձեր հարցերը ուղղել։ Նկատի ունեցեք, որ պանելային քննարկումների ժամանակ դուք կարող եք հարցեր ուղղել միայն հավելվածի միջոցով։ Հավելվածի միջոցով դուք կարող եք նաև ծանոթանալ մեր գործընկերների հետ,
Օգտագործելով հավելվածը դուք կկարողանաք նաև կապեր հաստատել համաժողովի բոլոր մասնակիցների հետ։ Կարող եք ծանոթանալ ցուցահանդեսի եւ էքսպոյի մասնակիցների հետ, պատասխանել կազմակերպիչների հարցերին եւ ստանալ ծանոթություններ։ Համաժողովին լիարժեք մասնակցելու համար հավելվածի օգտագործումը պարտադիր է։ Ահա, հուսամ ներբեռնեցիք, դե ինչ, ժամանակն է սկսենք բանել այն քննարկումները, ես հիշեցնեմ, որ քննարկումների ժամանակ հարցեր բանախոսներին կարելի է հղել միայն հավելվածի միջոցով, այնպես որ եւս մեկ անգամ շտապեք ներբեռնել, ես ուզում եմ խնդրել ծափահարություններով դիմավորենք նրանց եւ այսպես նիստի մոդերատորն է Armenian Volunteer Corps-ի գործադիր տնօրեն Արինա Զոհրաբյանը, համեցեք Բանախոսներն են ԱՄՆ համահայկական ուսանողական ասոցիացիայի նախագահ Մհեր Հարությունյանը, Հայ բարեգործական ընդհանուր միության Սփյուռքի երիտասարդության ծրագրերի ղեկավար Գայանե Մանուկյանը, բարև ձեզ, համեցեք, խնդրում եմ, Սանկտ Պետերբուրգի հայկական տարածաշրջանային երիտասարդական ասոցիացիայի հիմնադիր եւ ղեկավար Արշակ Հովանիսյանը, համեցեք, Հաբ Արցախ հասարակական կազմակերպության գործադիր տնօրեն եւ Sunrise Ստեփանակերտ արվեստի փառատոնի ղեկավար Շուշան Քեշիշյանը, բարև ձեզ, համեցեք, եւ Հայ առաջադեմ երիտասարդություն հասարակական կազմակերպության նախագահ Գրիգոր Երիցյանը, համեցեք, խնդրում եմ, ես հնչեցնեմ նաեւ քննարկման թեման Երիտասարդների ներգրավվածության մոդելները Սփյուռքում, Հայաստանում, Արցախում։ Ես խոսքը փոխանցեմ ձեզ, խնդրեմ, համեցեք, ձեզ հրաշալի զրույց եմ մաղթում, եկեք եւս մեկ անգամ ծափահարություններով սկսենք։ Բարի ընթացք ձեզ։ Մեզ ասեցին, քանի որ 11:45 պիտի ավարտենք, որ մենք 2 րոպե ամեն մեկս ունենք խոսալու, ոչինչ ժողովուրդ։ Մարչը հասկացավ իմ կատակը, ինչ լավ է։ Բարելույս բոլորին, շատ զգացված եմ, երբ որ ինձ Սփյուռքի հանձնակատարի զանգահարեցին, որ այս ձևի ֆորում են կազմակերպում երիտասարդների համար, ասեցի ուֆ, ինձ դեռ երիտասարդ են համարում։ Շատ արագ հասկացրեցին, որ չէ, փորձը պարզապես ձեր լավն է։ Իմ անունս Արինա է, ու միջև իմ շատ հսկայական լավ կոլեգաներից ներկայացնեմ, ուզում եմ մի 2 պատմություն ձեզ պատմեմ։ Ես մեծացել եմ, ծնվել եմ Անգլիա, մեծացել եմ Պարսկաստան, գնացել եմ Ամերիկա, ավարտել եմ Կանադա, Իսպանիա եմ ապրել, շատ եմ գնացել եկել, ու այդքան ինձ հայ չեմ զգացել։ 2001 թվականում իմ եղբայրս որոշում է գա կամավորություն անի Հայաստանում։ Շատ մրցունակ մարդ եմ։ Եթե եղբայրս կարող է գա կամավորություն անի, այդ դեպքում ես պիտի գամ, բայց մի քիչ ավելի երկար։ Եկա մի ծրագիրով հայ կամավորների միությունով։ Մի տարին դարել է 21։ Տարիքս չգուշակեք, խնդրեմ, չեմ ուզում այդ տեսեմ։ Ու ամուսնացել եմ մի հատ հայաստանցու հետ։ Ամուսինս հույսով եմ չլսի այդ ծիծաղները հետո։ Բայց միջև ամուսինս ու պապաս, բացի այդ եղել է մի հատ տղամարդ, որ իմ կյանքս ամբողջովին փոխել է։ Ուզում եմ իր պատմությունը ձեզ պատմեմ։ Ջեյսոն Դեմիջյան, որը տերհայր է հիմա Ֆլորիդա նահանգում, 90-ական թվականներում մեկնում է Հայաստան, որպես խաղաղության կորպուսի անդամ, կամավորություն անելով 2 տարի։ Սենց մտածելով, ես ինչ գժական լավ ծրագիր է, ես պիտի նման ծրագիր ստեղծեմ Հայաստանում, որ Սփյուռքին ավելի կամուրջ ստեղծեմ Հայաստանի հետ։ 2001 թվականում գալիս են առաջի կամավորները, իսկ երկրորդը արդեն այդ խումբի հետ, մի քիչ ավելի ծեր խումբերի հետ գալիս եմ ես։ Էդիլ Հովնանյանը ով է լսել։ Ով գիտի Էդիլ Հովնանյանը։ Դրա համար շատ ավելի պիտի ծափ տայի կամոց ես։ Էդիլը Սովետ Հայաստանի ժամանակ եկել է Հայաստան որպես ուսանող ստադի abroad
ու ոնց որ մենք բոլորս զգում ենք Հայաստանից լավը չկա անկախ հայ ես թե հայ չես մեր լրիվ ուրիշ է մեր Հայաստանը ուրիշ է ես կամավորներ եմ բերում ասում են ես ինչ լավ տեղ եք ապրում so over sense կասկածելով մտածում է հայերից որ ուզում են գնան սխալ եք մտածում միանգամից մտքա փոխվում ենք Էդիլը ստեղծում է այդ կապը այդ մի տարվա ապրելը հայերեն չխոսալով ինենց իր համար կապ է ստեղծում երկրի հետ ինենց զգացողություններ ունենում որ վերջում շատ մեծ ծրագիրներ անում իր Հովնանյան հիմնադրամով եւ նաեւ դեպի հայք հիմա հարց նոմեր 1 տեսնենք ով է ինձ լսում ով է դեպի հայկով եկել Հայաստան ամոթ ես չենք սովորացել մի քիչ sense ավելի ոգևորված լինել Իսկ ով է գալու դեպի հայկով այս ամառը ու մինչ այժմ ABC եւ դեպի հայկով ես երկու անձնավորությունները որ իրենք ունեցել են գժական լավ իմաստավոր ծրագիրներ մինչ այժմ 3600 ավելի մարդ մեծամասնությունը սփյուռքահայ բայց նաեւ օտար երկրացի եկել են Հայաստան 300-ից շատը մնում են Հայաստան։ Դա կարևոր բան է։ Մենք հույս ունենք, որ դա շուտով կշատանա։ Մեհեր պիտի հետո մնաս։ Բացի այդ դրանք, որ մնացել են, 70-ից ավելի շատ կազմակերպություններ, ծրագիրներ ստեղծել են, որը Հայաստանը բարելավում է։ Օտար լեզու սովորացնելուց։ Պատերազմից հետո խոսել այն մարդկանց հետ, ովքեր շատ մեծ տրավմաներ են ապրել, շատ մեծ խնդիրներ են ունեցել, իրանց պատմությունները են collect անեն first hand testimonials ով կթարգմանի, այդ մեկը հայերեն չեմ կարող ասել։ Օգնել մարդկանց աշխատանք գտնելու համար։ Ստեղով է բնակարան բարձնում։ Գլխացավանք, չէ՞։ Հա։ Հիմա փորձում են մեր կամավորներից մեկը այդ process-ը շատ հեշտացնել։ Նայում են կան ինչ խնդիրներ, փորձում են լուծել։ Այն անձնավորությունները, որ այսօր իմ հետ նստած են, երիտասարդ են, ծեր եմ ինձ զգում, կային է դուել։ Ու պատմելու են իրանց ծրագիրների, կազմակերպությունների մասին։ Բայց միջև իրանց փոխանցեմ, ես ունեմ ձեր հետ կապված հարցեր։ Ով է Սփյուռքից։ Հիմա կարևոր հարց բոլորս նայում ենք, Սփյուռքից ովքեր են ուզում մնան Հայաստան։ Ով չի ուզում մնա, այն լոլիկները հանեք, գցում ենք իրանց վրա, չէ լավ, ոչ մի վախեցանք։ Արցախից ովքեր են։ Ես համոզված եմ, որ այս երիտասարդների սենյակում շատ ենք, չէ, սենց հայերի մեջ խոսք կա, շատ ենք փնովում, շատ ենք բողոքում, երկիրը երկիր չի, կառավարությունը չի, մհերը չէ։ Մհսյո, դուք եք լուծելու այս հարցը, դուք եք ամեն ինչ անելու, որ այս երկիրը առաջ գնա, Հայաստան և Արցախ իրար հետ առաջ։ Ահա, հիմա կուզենամ առաջինը ներկայացնեմ Մեհերին, ում հետ հանդիպել եմ մի քանի օր առաջ, առաջի անգամ, Google Meet-ի ժամանակ մի կեժամ ուշացել է, որովհետև պայմանագիր էր ստորագրում վարձակալության հետ կապված ինքն էլ այդ գլխացավանքով ապրել, բայց անում է շատ մեծ գործ ԱՄՆ-ում, կխնդրեմ ինքը մի հատ ներկայանա։ Սումա Բարև բոլորին, ես Մեհր Հարությունյանն եմ, ես համահայկական ուսանողական ասոցիացիայի ASA ղեկավարն եմ։ Ես ծնվել մեծացել եմ Գլենդել քաղաքում, Միացյալ Նահանգների Կալիֆոռնիա նահանգում։ Այս տարի ես ավարտեցի UCLA-ից, Go Bruins, ստանալով քաղաքագիտության և ռուսագիտության բակալավրի կոչում։ Մի քիչ խոսեմ ASA-ի մասին, ուրեմն ASA-ին Միացյալ Նահանգների և հատկապես Կալիֆոռնիայի նահանգի համալսարաններում և քոլեջներում գտնվող հայ ուսանողական կազմակերպությունների միավորող և համակարգող կառույցն է։ Մենք ունենք ավելի քան 20 տարվա պատմություն, այդ 20 տարվա ընթացքում մենք կարևոր դեր ենք խաղացել հայ ուսանողների միջև կրթական միասնության,
մշակութային պահպանման նպատակների ուղղությամբ համագործակցության ֆորում եւ հարթակ ստեղծելու գործում մենք կազմակերպում ենք բազմաթիվ տարատեսակ միջոցառումներ եւ նախաձեռնություններ մեկի մասին պատմեմ ուրեմն մենք ամեն տարի կազմակերպում ենք leadership retreat որի ընթացքում մենք ընտրում ենք մի քանի տասնյակ ամերիկահայ ուսանողներ, որը ապագա համայնքային առաջնորդ դառնալու պոտենցիալ են ցույց տալիս, եւ մենք իրանց կապում ենք տարբեր որոշ ազդեցիկ անձանց հետ, մասնագետների հետ եւ ակտիվիստների հետ, եւ սովորացնում ենք մեր ուսանողներին կարևոր կազմակերպչական եւ քաղաքական սկիլեր եւ պատրաստում ենք, որպեսզի իրանք դառնան հետագա երիտասարդական եւ համայնքային առաջնորդներ, community leader-ներ։ Բացի դրանից մենք ուրիշ բազմաթիվ միջոցառումներ ենք կազմակերպում, դրամահավաքներ եւ այլն։ Ինձ թվում է այդքանը ԱԼԵՍ-ից, ես ուզում եմ ինչքան հնարավոր շատ ժամանակ թողնել այսօրվա քննարկմանը, հույսով եմ շատ կառուցողական խոսակցություն ենք ունենալու։ Merci, Meher Jan. Հիմա հետաքրքիր հարց, ով է ASA-ի անդամ, ամեկա ով է սովորում, որ ASA-ի անդամ է։ Do you know them? Ճանաչում ես? Տեսնում ես, որտեղ ես բան չեմ տեսնում։ Okay. Մյուսը հիմա կուզենամ փոխանցեմ Գայենին։ Գայենին ինձ ստիպեց, որ իր կազմակերպությանը անունը չասեմ, քանի որ իմ մոտ հայերենի բարապաշարս 21 տարիով ապելով Հայաստանում դեռ նորմալ չի ներողություն։ So Գայենե ջան Լսում եք, շատ շնորհակալություն Արինա, իսկապես շատ հաճելի է տեսնել այսքան երիտասարդներ ու ոգևորվել այս իրականությունից, ես Գանեն եմ, իմ տարիքն էլ չփորձեք գուշակել ու ի տարբերություն Արինայի ես ծնունդով Հայաստանից եմ ու հայտնվել եմ Նյու Յորքում, բայց շատ հաջողակ եմ ինձ համարում ու շատ օրհնված, որ ներկայացնում եմ հայկական բարեգործական ընդհանուր միությունը AGB-ուն, ոնց որ շատերդ վստահ եմ կիմանաք, երբեմն էլ ցավոք սրտի լսում եմ ագբու, բայց տենց չի, եթե չգիտեք AGB-ուն կամ ՀԲՄ-ն աշխարհի ամենահին հայկական բարեգործական կազմակերպությունն է, որը հիմնադրվել է 1906 թվականին Եգիպտոսում եւ իր շուրջ մեկ դարյա ավելի քան մեկ դարյա գործունեության ընթացքում 117 տարի հավատարիմ է մնացել իր հիմնադիրների առաքելությանն ու տեսլականին, որն է նպաստել համայն հայության բարգավաճմանն ու բարօրությանը եւ հայրենիքում ու Սփյուռքում մեր երկար տարիների գործունեության ընթացքում մենք հայկական բարեգործական ընդհանուր միությունը կարևոր դեր է կատարել մեր հայկական ինքնության ժառանգության, հոգևոր եւ մշակութային արժեքների պահպանման գործում իր հարուստ ու բազմազան ծրագրերի միջոցով, որոնք հիմնված են հայկական բարեգործականի 4 հիմնասյուների վրա՝ կրթական, մշակութային, սոցիալ-տնտեսական եւ մարդասիրական։ HBU-ի երիտասարդական ծրագրերը շատ կարևոր մասն են կազմում մեր բարեգործականի գործունեության եւ այդ ծրագրերը ամրացնում են մեր հիմնասյուները եւ լրացնում են մեկը մյուսին իրենց նպատակային, բովանդակային, տարիքային եւ ժամանակային ձևաչափերով Եվ հիմնականում ոնց որ վստահ եմ բոլոր երիտասարդական ծրագրերը ուղղված են երիտասարդներին հայեցի դաստիարակելու, նրանց եւ անձնական եւ մասնագիտական զարգացմանն աջակցելու
ուղղված են նաև նրանց որպես հաջողակ երիտասարդներ դարձնելու եւ իրենց տեղական համայնքներում եւ որպես գլոբալ ոչ հայկական համայնքներում եւ շատ կարճ պիտի ասեմ, որովհետեւ շատ են ծրագրերը իրականում, եթե հարցումներ կունենաք, ավելի մանրամասն յուրաքանչյուր ծրագրի մասին քննարկմանը կխոսենք, կրթական ու մշակութային ծրագրերի շրջանակներում մենք աջակցում ենք բարձրագույն կրթությանը, կրթաթոշակներ տրամադրելով ավելի քան 40 երկրի ծագում ունեցող հայ երիտասարդների, ովքեր սովորում են աշխարհի տարբեր երկրներում, տարբեր ոլորտներում, շուրջ տարեկան առումով մոտ 600 ուսանող կրթաթոշակ է ստանում եւ նաեւ աջակցում ենք ապագա առաջնորդների զարգացմանը մեր global leadership ծրագրի, մեր Goris leadership ծրագրի, երիտասարդ արհեստավարժների խմբերի եւ mentorship ծրագրերի միջոցով, իսկ սոցիալ-տնտեսական եւ մարդասիրական ծրագրերի շրջանակներում մենք հնարավորություն ենք տալիս կամավորներին ներգրավել բոլոր մեր ծրագրերում եւ նախաձեռնություններում, ովքեր մեծ ցանկություն ունեն իրենց ներդրումը ունենալ հայրենիքի ընդհանրապես Սփյուռքի զարգացման հարցերում պետք է անպայման նշեմ, որ բարեգործականի բոլոր ծրագրերը երիտասարդական եւ ոչ երիտասարդական շատ ավելի փոքրիկներին անգամ ունեն կամ ստեղծվում են, ձևափոխվում են հաշվի առնելով մեր ժամանակի ընթացիկ բոլոր պայմանները, հրամայականներն ու կարիքները։ Շնորհակալություն։ Merci. Մեր հաջորդ սպիկերը շատ հետաքրքիր անձնավորություն է, երբ որ մենք նախորդ պատրաստվում ենք այս խոսակցության համար, Արշակը, որը հայերեն շատ լավ խոսում է ինձանից լավ, բայց իր մոտ ոնց որ առաջի լեզուն ռուսերեն է, ինձ վախեցրեց ասելով, որ կարող է ռուսերեն խոսալ։ Բայց եկեք իրենց ոգևորացնենք, որտեղ իմ հայերենը այսքան վատ դինելով, ես հայերեն խոսալով, համոզված եմ, որ ինքը շատ հետաքրքիր պատմելու է իր գործընթացը Ռուսաստանում, որ շատ ողջունելի է։ Բոլորին ողջունում եմ, անունս Հովհաննեսյան Արշակ է, ես Ռուսաստանի Սանկտ Պետերբուրգ քաղաքի հայ երիտասարդական միության ղեկավարն եմ, որը կոչվում է Արմա։ Սանկտ Պետերբուրգում ապրում են ավելի քան 200 հատ ազգություններ, էթնիկ խմբեր, կան բազմաթիվ կազմակերպություններ եւ ասոցիացիաներ։ Արման Ռուսաստանի եւ իհարկե Սանկտ Պետերբուրգի ամենամեծ եւ ամենաակտիվ կազմակերպություններից մեկն է, որն արդեն 13 տարից շարունակ իր միջոցառումներով համախմբում է մոտ հազարավոր երիտասարդներ։ Խոսենք Արմայի առաքելության մասին, Արմայի առաքելությունը ստեղծել հայ երիտասարդների արդյունավետ համագործակցության համար նպաստավոր պայմաններ։ Արմայի խումբում կան մոտ 70 ակտիվիստներ, որոնք արդեն դարել են մի մեծ ընկերական խումբ եւ շարունակում են իր գործունեությունը իշա հայրենիքի, իշա Հայաստանի։ Երիտասարդները կազմակերպում են Արմայում մշակութային, կրթական, սպորտային եւ բարեգործական միջոցառումներ համ համայնքում, համ հայրենիք Հայաստանում, համ էլ Արցախում։ Այսպես կարճ կարող եմ հայերեն պատմել Արմայի մասին, նախապես ներողություն եմ ուզում խնդրել, որտեղ շարունակելու եմ հարցերին պատասխանել ռուսերենով։ Բոլորիդ կրկնակի ողջունում եմ եւ ցանկանում եմ ձեզ, մաղթում եմ արդյունավետ համագործակցություն այս երեք օրը։
Մերսի ձեզ։ Արշակ, մի հատ էլ հարց։ Երբ որ մենք խոսում ենք, դու ասացի, որ եկել էի Հայաստան մոտ 2 շաբաթով, այցելելու համար եկել էի կարճ ժամանակով, մի հատ այդ պատմի, այդ հետաքրքիր պատմությունը։ Մի տարի առաջ 2 շաբաթով եկել էի հանգստյան, կարճ պատմություն է, 2 շաբաթով եկել եմ ու մնացել եմ, ես արդեն մի տարի է Հայաստանում եմ։ Այդ իմ համար ծափ չեն տալիս այդ մեծ բանը։ Մեր հաջորդ սպիկերը ոնց են ասում հայերեն։ Խոսնակ, ես էլ ուզում եմ ասեի խոցացող, ճոգում եմ, որ ճիշտ չէ, խոսնակ։ Մեր հաջորդ խոսնակը, Շուշանը, շատ հետաքրքիր անձնավորություն է, որը նաև այսօր առաջի անգամ եմ պատիվ ունեցել հանդիպել, որը իր ամբողջ օրվա գործընթացը Արցախի հետ կապված է, եկեք իրան լավ ողջունենք ու կխնդրեմ ներկայացնի։ Բարև բոլորին, շատ շնորհակալ եմ նախ հրավերի համար, որ մասնակից լինեմ այս պանելին եւ նաեւ ներկայացնեմ Արցախը, դա իմ համար շատ մեծ պատիվ էր։ Ես ներկայացնում եմ Hub Արցախը, դա նախ եւ առաջ համատեղ աշխատանքային տարածք է co-working space Ստեփանակերտում, որը հիմնել ենք արդեն 2 տարի առաջ, շուտով մեր 2 տարեկանն է լրանում, կարող եք մեզ շնորհավորել։ Ես ինքս արմատներով քեսաբից եմ, մեծացել եմ Բեյրութում, տեղափոխվել եմ Հայաստան 2020-ի սեպտեմբերին առաջին Իգոր ծրագրի շրջանակներում եւ այդ ժամանակ աշխատում էի արտաքին գործերի նախարարությունում, բայց երբ պատերազմը սկսվեց եւ ավարտվեց, ես ինքս մասնագիտությամբ հետ պատերազմյան վերականգնման մասնագետ եմ, այնպես որ իմ համար դա ինչ որ ընտրանք չէր, իմ համար միանշանակ հստակ էր, որ ես պետք էր գնայի Արցախ։ Ու երբ տեղափոխվեցի Արցախ ու հիմնեցինք Hub Արցախը, ես ուղղակի մնացի Արցախում։ Հիմա բախտի բերմամբ է, որ բլոկադայի այս կողմում եմ գտնվում, բայց նաև ցանկանում եմ ողջունել Hub Արցախի ողջ անձնակազմին, որ իրանք ամեն օր գետնի վրա Արցախում հսկայական ու շատ կարևոր աշխատանք են տանում, այնպես որ խնդրում եմ մի հատ Արցախի մեր թիմին Համատեղ աշխատանքային տարածք լինելուց բացի Hub Արցախը նաև հասարակական կազմակերպություն է եւ մենք այս մեր 2 տարվա գործունեության ընթացքում ունենք արդեն ավելի քան 6 ծրագրեր տարբեր ոլորտներում, սկսած ձեռնարկատիրության խթանման ոլորտից, մեդիա գրագիտության ոլորտից, տարբեր երիտասարդական, հասարակական նախաձեռնություններ Եվ մի հետաքրքիր բան պատմեմ, որ երբ մենք սկսեցինք մեր գործունեությունը, ի սկզբանե մեր համար դա բան չէր, պարտադիր չէր, որ մեր գործունեությունը լինի հենց երիտասարդական կամ հենց թիրախավորի երիտասարդներին։ Բայց սկսեցինք մեր առաջին ծրագիրը ու միջին տարիքը դիմորդների 22 տարեկան էր։ Երկրորդ ծրագիրը սկսեցինք, որ առաջինը ձեռնարկատիրական ծրագիր էր, երկրորդը քաղաքասարակության ծրագիր էր, որ նորից միջին տարիքը 24 էր այս դեպքում։ Ու մենք հասկացանք, որ եթե մենք խոսում ենք Արցախում որևէ փոփոխություն գրանցելու մասին կամ որևէ աշխատանք տանելու մասին կամ որևէ ներուժի մասին, դա երիտասարդների մասին է։ Ու դա կապ չունի, թե մենք Ստեփանակերտում ենք անում կամ Մարտակերտում կամ Մարտունիում կամ Ասկերանում, Արցախում երիտասարդության մոտիվացիան ու եռանդը մի այլ քանակի է եւ գիտեմ ովքեր որ եղել են Արցախում կամ աշխատել են Արցախի հետ համամիտ կլինեն իմ հետ, ճիշտ է։ Եվ հուսով եմ, որ Hub Արցախը կարողանում է երիտասարդների կարիքները ճիշտ գնահատել եւ դրանց ճիշտ արձագանքել եւ մեր նպատակն է հենց խթանել Արցախում մարդկային ռեսուրսը եւ դրա ամենակարևոր եւ ամենամեծ խմբակը հենց երիտասարդներն են, այնպես որ շնորհակալ եմ եւ հուսով եմ, որ շատ հետաքրքրական քննարկություն կունենանք հիմա։ Որպես խոսնակներ մենք մեր գործը ոնց ենք անում։ There's a reason for my question. Այդ դեպքում որպես լսարան, ինչի եք դուք ձեր գործը այդքան վատ անում։ Հարցեր չկան դեռ։ Եթե հարցեր չկան, ես նեղանալու եմ ու ես մուր պահող եմ, նախորդ այդ զգուշացնեմ։
So խնդրում եմ, եթե կան հարցեր, մոդելներ, որ ձեզ հետաքրում է կոնկրետ այս անձնավորությունների հետ կապված, խնդրում եմ այդ հարցերը տվեք, որովհետև մենք մինչև 12-ից ձեր հետ ենք ու հույս ունենք, որ ինչ որ ձեզ կիսվելու է, ձեզ օգնելու է ձեր ապագայում։ Ես ձեր մարդու բանով լինելով չլսեցի թարգմանի հարցը։ Աջանդան ձեր փայն հավելվածի մեջ կա օրակարգը։ Մենք այս պահին մեր թեման խոսում է երիտասարդների ներգրավվածությունը ու այդ ասեցի նորմալ։ Հիմա այդ ենք քննարկում։ Security հետ կապած այս երկու օրվա ընթացքում հաստատ լինելու է։ Հիմա մեր վերջի այսօրվա ներկայացնողը Գրիգոր, դու ջողում ես, որ միակ հայաստանցին ես, որ Հայաստանում մնացել ես։ Գային է կներես, պիտի մի բան ասեի։ Գրիգորի հետ արդեն 1000 տարի աշխատում եմ, չնայած ինքը շատ դեռ ջահել մարդ է, ու անհամբեր սպասում եմ պատմի իր շատ մեծ գործը Հայաստանում։ Ողջույն բոլորին, շնորհակալ եմ հրավերի եւ այս հնարավորության համար։ Մասնագիտությամբ ես միջազգայնագետ եմ եւ քաղաքագետ, բայց իմ գիտակցական կյանքի դերևս ամբողջ մասը աշխատել եմ երիտասարդների հետ, ներգրաված եմ եղել քաղաքացիական հասարակության տարբեր նախաձեռնություններում եւ 2009 թվականին մի խումբ համախոհ երիտասարդների հետ մենք ստեղծեցինք հայ առաջադեմ երիտասարդություն կամ երիտասարդների շրջանում ավելի հայտնի Armenian Progressive Youth APY կազմակերպությունը ունենալով շատ պարզ, բայց այդ ժամանակ շատ բարդ իրականանալի նպատակ այն է լսելի դարձնել երիտասարդների ձայնը եւ այդ ժամանակ մենք դժվար թե պատկերացնեինք, որ տարիների ընթացքում ստեղծելու ենք Հայաստանում ամենամեծ երիտասարդական շարժումը, որը փոխելու է հազարավոր մարդկանց կյանքեր։ Այսօր կազմակերպությունը բավականին մեծ գործունեություն է ծավալում եւ իր առաքելությանը հավատարիմ փորձում է ձևավորել մի միջավայր, որտեղ երիտասարդները կարողանում են իրացնել իրենց ներուժը, մասնակցել տարբեր հասարակական, քաղաքական, քաղաքացիական գործընթացներին եւ որ ամենակարևորն է ազդել որոշումների կայացման գործընթացների վրա։ Այս պահին մենք ընթացիկ ծրագրեր ունենք թերևս Երևանի բոլոր շրջաններում, Հայաստանի բոլոր մարզերում եւ մի քանի ուղղություններով ենք աշխատում։ Առաջին ուղղությունը, որի շուրջ աշխատում ենք, դա երիտասարդների քաղաքացիական կրթությունն է, ժողովրդավարական արժեքների տրամադրումը, պետական տարբեր մարմինների հետ երկխոսությունը երիտասարդների մասնակցության եւ երիտասարդության իրավական ուրեմն կարգավորումների շուրջ։ Մյուս կարևոր ուղղությունը դա հայ երիտասարդների զբաղվածության եւ ձեռնարկատիրության խթանումն է եւ փորձում ենք նպաստել, որ երիտասարդները ավելի ակտիվ ներգրավեն տնտեսության մեջ, խթանում ենք ոչ ֆորմալ կրթությունը, կամավորությունը, երիտասարդական աշխատանքի ճանաչումը, ինչպես նաեւ վերջին շրջանում իրականացնում ենք տարբեր մարդասիրական ծրագրեր աջակցելու տարբեր բարդ իրավիճակներում հայտնված մեր հայ երիտասարդներին։ Թերևս այսքանը, ես գիտեմ, որ մենք շատ քիչ ժամանակ ունենք, բայց ավելացնեմ, որ 3 ամիս առաջ նաև հիմնադրել ենք Երևանում առաջին երիտասարդական կենտրոնը եւ եթե ժամանակ կունենաք, բոլորիդ հրավիրում եմ այցելել եւ տեղում ծանոթանալ մեր գործունեությանը։ Շնորհակալություն։ Մեր առաջի հարցը ես ասեմ, փորձեմ թարգմանեմ հայերենով, տեսնեմ կստացվի։ Գայնա ջան, կխնդրեմ առաջինը դու սա փորձես պատասխանել։ Ագբուն, ով այդ չպիտի ասի կներես։ Ոնց է կարողանում ներառեք երիտասարդները ձեր ծրագրերի մեջ եւ համայնքների մեջ։ Որովհետեւ ոնց որ բոլորս գիտենք, սպառվածությունը շատ է։ Այն երեխեքը ջահելությունը, որ ուսումի մեջ են, սովորում են, այն մարդիկ, որ արդեն կյանք ունեն, աշխատանք են, ժամանակը շատ սուղ է լինում։ Ոնց է, ինչն է գաղտնիքը, որ մարդիկ կարողանան ճիշտ ներգրավեն երիտասարդներին։ Արինա ջան, ագբու չենք ասում։ Ուրեմն, քանի որ արդեն նշեցի, որ մենք ունենք շատ
հարուստ ծրագրերի շարք երիտասարդների համար։ Մեր ներգրավվածության աստիճանը կախված է մեր ծրագրերի քանակից։ Բարեգործականը իր ներկայությունը ունի շուրջ 40 երկրներում եւ 70 քաղաքներում, իր մասնաճյուղերի, իր շրջանների եւ երիտասարդ արհեստավարժների HBU Young Professionals, վստահ եմ ովքեր որ գիտեն HBU-ն, լսել են Young Professional-ների մասին, մեր երիտասարդ արհեստավարժների տեղական եւ գլոբալ այդ ցանցի միջոցով մենք կարողանում ենք ներգրավել։ Ու եթե ավելի, քանի որ ավելի տարիքային խումբը համապատասխանում է մեր Young Professionals-ների ծրագրին, ես ասեմ, որ գրեթե յուրաքանչյուր մեր մասնաճյուղում, chapter-ներում եւ մեր շրջաններում մենք ունենք մեր YP խումբերը, որոնք որ շատ ակտիվ գործունեություն են ծավալում եւ իրենց տեղական համայնքներում եւ իհարկե նաեւ ունեն իրենց գործունեությամբ ուղղվածություն դեպի Հայաստան, դեպի Արցախ եւ դա վստահաբար կարող եմ ասել, որ ամենամեծ ցանցն է աշխարհում, հայկական ցանցը, որը որ իր մեջ ներգրավում է ավելի քան 20,000 երիտասարդներ ու այդ խումբը չնայած որ ստեղծվել է միայն տեղային մեր մասնաճյուղում, մեր LA chapter-ում 1995 թվականին 28 տարիների ընթացքում արդեն ընդլայնվել է մեր YP network-ը, ցանցը եւ արդեն ունենք ավելի քան 40 խմբեր, որոնց նպատակը, ինչպես որ մեր բոլոր երիտասարդական խմբերի նպատակներն են, կապել համայն հայությանը, հայ երիտասարդներին իրար հետ եւ իրենց ներուժը օգտագործել, իրենց ովքեր որ դեռ իրենց առաջին քայլերն են անում իրենց մասնագիտական ոլորտներում աջակցել ավելի երիտասարդ ուսանողներին, կազմակերպել դրամահավաքներ, միջոցառումներ եւ իհարկե շատ սերտ համագործակցում են մեր տեղային մասնաճյուղերի հետ, դպրոցների հետ եւ տարեկան առումով մոտ 90 միջոցառում են կազմակերպում մեր երիտասարդ արհեստավարժերի խմբերը եւ ունեն իրենց signature ծրագրերը, դա 2 տարին մեկ անցկացնում են focus forum-ը, որը անկեղծ ասած մի քանի ընդամենը 1 օր առաջ ավարտվեց, Մադրիդում էր անցկացվում եւ համախմբում են 500-ից ավելի երիտասարդներ, որոնք միավորվում են մեկ տանիքի տակ, կիսելու իրենց գիտելիքները, քննարկելու խնդիրները, այն ինչը որ կարճ ասած տեղի ունենալու 3 օրում այստեղ տարվա մեջ մի քանի անգամ կազմակերպվում է մեր երիտասարդ արհեստավարժների կողմից եւ գրեթե քարտեզի վրա որ կետնել, որ փորձեք գտնել, մենք մեր YP խմբերը ունենք։ Եթե անգամ չունենք մենք մեր YP խմբերը այդ տվյալ քաղաքում, միանշանակ խրախուսում ենք բոլոր երիտասարդներին, եթե որևէ մի քանի երիտասարդներ կան ու ունեն նպատակ միավորվելու եւ ավելի ամրացնելու իրենց կապը, ընդլայնելու իրենց հայկական ցանցը, անպայման ստեղծեն այդ YP խումբը։ Դե իհարկե եթե զուտ երիտասարդ առաջնորդների հետ ծրագիրը հաշվի չառնենք, մյուս ներգրավվածության մեր մեթոդը դա բոլոր ծրագրերն են, որ տեղային մեր մասնաճյուղերում իրագործվում են եւ
տեղային եւ գլոբալ շրջանակներում գրեթե ունենք բոլոր բնակավարներից, եթե հետաքրքրված եք օրինակ մշակույթով, արվեստով, գրականությամբ, պարով, թատրոնով կամ եթե ուղղակի ուզում եք լինել մենթորներ, կամավորներ, բոլոր հնարավորությունները կան եւ մեր HBU-ի եւ տեղական chapter-ներում եւ իհարկե մեր գլոբալ ավելի մեծ ծրագրերում։ Ես արդեն մի քանի հոգի տեսել եմ, ովքեր մեր ծրագրերը արել են, կարծեմ Արիսն աստեղ, Նանորն աստեղ, Քրիստինային տեսա, որ չէ, մեր summer internship ծրագիրն է մասնակցել, so գաղտնիքը զուտ լավ ձևավորված, լավ մշակված, փոխկապակցված, իրար լրացնող ծրագրեր ունենալն է եւ հակառակ կողմից ցանկություն ունենալը մասնակցել այդ ծրագրերում։ Ունեք ցանկություն։ Այդ ոնց որ կազմակերպիչներից խոսած։ Գայնա ջան, մի հատ շարունակա continued հարցը դրա հետ կապված, տարեկան սահման կա ձեր scholarship-ների համար, իմ համար չեմ հարցնում։ Եթե դու որոշես շարունակել քո կրթությունը, ոչ, տարեկային անգամ 50 տարեկանում, 60 տարեկանում scholarship կստանաս։ Չէ, իրականում տարեկային սահմանափակում չկա, կախված է թե կրթաթոշակներ տրամադրվում են, եթե սովորում եք Միացյալ Նահանգներում, կրթաթոշակներ տրամադրվում են զուտ հասկանալով որ բնագավառում եք սովորում, ունենք performing arts scholarship, ունենք հոգևորականների scholarship, ունենք արտ երկրում ուսանողների scholarship եւ իհարկե Միացյալ Նահանգներում, բայց տարիքային սահմանափակում չունենք։ Ուխայ, նենց որ 80 տարեկանում Արինա ջան, խնդրում եմ տարիքս ինչի ասեցի, գայն է։ Դե հիմա Հաջորդ հարցը, Շուշան ջան, քանի որ ladies first գաղափարնայի մոտ, անցնեմ քեզ։ Դու շատ հետաքրքիր ներկայացրեցի Հաբարցախը, բայց ընդհանրապես չխոսեցի Sunrise Ստեփանակերտի մասին։ Կխոսեմ մի քիչ մանրամասն ներկայացնես այդ ծրագիրը եւ նաեւ զուգահեռ պատմես ոնց կարողանում ես կապ ստեղծել Արցախ եւ Սփյուռքի հետ միջև։ Շնորհակալ եմ հարցի համար, ուրեմն Sunrise Ստեփանակերտը մեր տարեկան արվեստի փառատոնն է, որ վերջին արդեն 3 տարի է տեղի է ունենում Ստեփանակերտում, այս տարի նաև Երևանում։ Ինքը սկսեց որպես Հաբարցախի ծրագիր, բայց այժմ ինքը իր առանձին հիմնադրամն է, առանձին աշխատակազմով, առանձին ծրագրով եւ ֆոնդայտայնման process-ներով։ Sunrise Ստեփանակերտը սկսվեց հենց ես համահիմնադիրն եմ, իմ հետ նաև հիմնադրել է Sunrise-ը Լիլիթ Հակոբյան, ով նորից ի գործի ծրագրի շրջանակներում հայրենադարձվել էր։ Այնպես որ պատերազմից հետո երկուսով, որովհետև երկուսս էլ սիրում ենք արվեստ, սիրում ենք մշակույթ ու հասկանում էինք դրա կարևորությունը հետ պատերազմյան դժվար կոնտեքստում, ուզում էինք ինչ-որ բան անենք, այնպես որ փետրվար էր կամ հունվար երկուսով վերկացանք գնացինք Արցախ։ Լիլիթը առաջին անգամ էր Արցախում, ես եղել էի դրանից առաջ, բայց շատ այսպես ոտի վրա, այսպես ասած, գնացինք ու հասկացանք, որ մենք ուզում ենք միայն ցուցադրություն կազմակերպել, այնտեղ մեզ ասեցին, բայց կինոն էլ կա, գիտեք, կարող եք դա էլ կազմակերպել կինոդիտում։ Ասեցինք, օքեյ։ Հետո մեզ ասեցին, որ բա գիտեք, այս ինչը կա, որ ինքը շատ լավ վարպետաց դասեր է տալիս, կարող եք իրան էլ ներգրավել։ Ասեցինք, օքեյ։ Ու տենց շարունակ վերադարձանք Երևան ու հասկացանք, որ մենք վերադարձել ենք այսպես մեծ արվեստի փառատոնի ինչ-որ էսկիզով։ Ու անցանք աշխատանքի, դա 3 տարի առաջ էր, այս տարի նոր ենք վերջացրել մեր 3-րդ ամենամյա փառատոնը, այս տարի մի քիչ ավելի դժվար էր ճիշտն ասած կազմակերպչական աշխատանքները, երևի արդեն ենթադրում եք ինչ պատճառներով, բլոկադայի այս իրավիճակում փորձեցինք հիբրիդային որևէ ձևաչափով այն իրականացնել։ Ստեփանակերտում մեր բոլոր միջոցառումները ունեցան 30-ից 40 ամենակիչը մասնակիցներ,
Ընդհանուր ունեցանք 26 միջոցառումներ, դրանք կինոդիտումներ էին, վարպետաց դասեր, ունեցանք ցուցադրություն եւ ունեցանք նաեւ համերգ պիտի ունենայինք, բայց չունեցանք, որովհետեւ շատ դժվար էր այս իրավիճակում դա իրականացնելը։ Այնպես որ այդքանը Sunrise-ի մասին, Արինա ջան ինձ մի բան էլ էիր հարցրել։ Կապը Արցախի հետ։ Կապը Արցախ ու Սփյուռքի հետ ոնց է պահպանվում։ Կապը Արցախի եւ Սփյուռքի հետ հետաքրքիր հարց է։ Նախ ասեմ, որ 2 տարի է արդեն որ հաբը գործում է, մեզ այս ընթացքում Սփյուռքի գլխավոր հանձնակատարի գրասենյակի աջակցությունը եղել է շատ մոտ եւ շատ կարեւոր, որովհետեւ օրինակ 2 տարի առաջ, երբ երիտասարդ տեսփանների ծրագիրներ առաջին անգամ տեղի ունենում, մի խումբ երիտասարդներ եկել էին Արցախ եւ այցելեցին հաբ Արցախ, այստեղ տեսնում եմ մի քանիսին, ովքեր այցելել են, երկրորդ տարին էլ պիտի գային, բայց ցավոք դա չստացվեց, բայց ինքս լինելով Սփյուռքից եւ իմ շրջապատը, որովհետեւ լիքը ընկերներ ունեմ Birthright-ից, լիքը ընկերներ ունեմ Լիբանանից, ովքեր եկել են, այսպես ստացվեց, որ ի սկզբանե իմ միջոցով էր այդ կապը լինում, բայց հիմա արդեն մեր հետևորդները, մեզ աջակցողները, մեր մասին իմացողները շատ են, ու մենք էլ դրա դիմաց փորձում ենք անընդհատ ստեղծել ուղիներ, որ կարող ենք այդ համագործակցությունն ապահովել։ Օրինակ, երբ բլոկադան սկսվեց, մենք ստեղծեցինք քո ժամանակը Արցախին նախաձեռնությունը, որտեղ տարբեր մասնագետներ իրենց ժամանակը նվիրեցին Արցախին։ Իդեպ ասեմ, որ այդ նախաձեռնությունը դեռ ընթացիկ է, կարող եք այցելել մեր կայք habartsakh.org ու այնտեղ դուք նվիրեք ձեր ժամանակ, այսինքն դուք ուղղակի նշում եք ինչ մասնագետ եք ու քանի ժամ եք պատրաստ տալ Արցախին։ Ու մենք մեր ծրագրերի միջոցով միշտ պետք են լինում մենթորներ, մասնագետներ, առցանց դասընթացավարներ եւ հուսով եմ ոչ առցանց շուտով։ Այնպես որ հուսով եմ կարողացա պատասխանել հարցին Արինա ջան։ Մերսի։ Մյուս հարցը Մհերին։ Որպես ASA-ի նախագահ մեր լսարանից հարցնում են, որ մի մենթորային ծրագիր ունեք, որը կարող է միացնի ձեր անդամներին այն հայ ուսանողները, ովքեր ունեն հետաքրքրություն ուսում շարունակել ԱՄՆ-ում, բայց անպայման վերադառնան Հայաստան։ Այդ վերջին մասը ես ավելացրեցի։ Շատ լավ հարց է։ Մենք ունենք որոշ մենտորային ծրագրեր, դա հիմնականում լինում է local ASA-ների level-ում, օրինակ UCLA ASA-ն ունի mentor-mentee ծրագիր, որտեղ մենք կապում ենք, ով որ արդեն սովորել է 4-րդ կուրսի ուսանողը, օրինակ առաջի կուրսի ուսանողների հետ, որ այդ համալսարանի մասին պատմեն, թե best practice-ները որն են եւ այլն։ Մենք հիմա աշխատում ենք իմիջայլոց ստեղծելու ավելի մեծ network, որը կկապի հայ ուսանողներին, որը գտնվում են ստեղ եւ Միացյալ Նահանգներում գտնվող, դեռ սկսում ենք դա AUA հետ մենք համագործակցում ենք այդ հարցով, բայց հույսով եմ, որ հետագա տարիներում կունենք ավելի լայն ծրագիր, որովհետեւ իմ կարծիքով շատ կարեւոր է, որ հայ ուսանողները Միացյալ Նահանգներում ամերիկահայ ուսանողները չզգան որպես մի կղզի, որ իրանք ունեն օրինակ իրենք սովորում են UCLA-ում, իրանք ծանոթ են UCLA իրանց ուրիշ ուսանողների հետ եւ օրինակ USC ուսանողների հետ, բայց վերջ։ Մենք փորձում ենք ինչքան հնարավոր է դա լայնացնենք եւ համել ներգրավենք ստեղ գտնվող ուսանողներին։ Իմիջայլոց մենք այս տարի Teach for Armenia եւ Hidden Road Initiative-ի հետ մի partnership սկսեցինք, մի նախաձեռնություն, որի անունն է Artsakh Talks, որի ընդհանուր կոնցեպտը այն էր, որ Արցախում գտնվող teacher leader-ներին եւ ուսանողներին կապենք ստեղ գտնվող համ ուսանողներին, համ էլ սովորական անձանց Միացյալ Նահանգներում գտնվող եւ դա շատ successful նախաձեռնություն էր, մենք ամեն շաբաթ անում էինք Zoom call-եր եւ ճիշտ է այնտեղ շատ վտանգավոր եւ շատ դժվար պայմաններում են, բայց ինչքան հնարավոր էր փորձում էինք խոսել իրանց հետ եւ ճիշտ ասած մենք Սփյուռքից որ տեսնում ենք թե ինչ է կատարվում, չէ, Արցախում ինչ է կատարվում, Հայաստանում շատ բնական է, որ մենք զգանք, որ մենք, չգիտեմ, շատ դժվարագույն պայմաններում ենք, որ մենք ազդեցություն չունենք եւ իմ կարծիքով դա
տանում է մեզ դեպի անգլերեն բառ օգտագործեմ, մի ազգային ոնց որ malaise, որ մենք ոնց որ ուժ չունենք, ազդեցություն չունենք, բայց որ մենք կապնվում ենք Արցախում ուսանողների հետ, առաջնորդների հետ, ես անձամբ այնքան եմ ոգեշնչվում, իմ համար դա շատ inspirational նախաձեռնություն էր, որովհետև որ կարդում ենք, չէ, ինչա կատարվում, բայց հետո որ խոսում ենք այդ ուսանողների հետ եւ իրանք պատմում են թե ինչ է այնտեղ հիմա տիրող իրավիճակը եւ ցույց են տալի վիդեոներ, որ օրինակ Ստեփանակերտում իրանք հայկական պարով են զբաղվում։ Դա իմ համար շատ հուզիչ էր, որ այն ամենաբարդ պայմաններում դեռ իրանց հայությունը պահպանում են ու եկեք խոսենք Արցախի անվտանգության մասին, եկեք խոսենք Արցախի հայ մնալու մասին, որովհետև ճիշտ է անվտանգության մասին հետո օրակարգի մեջ կա, բայց սա անջատած չի, ուրեմն երիտասարդական involvement-ի հետ, որովհետև որ մենք զբաղվում ենք այս հարցերում, որ մենք դերակատարություն ունենք այս հարցերով, խոսում ենք մեր Արցախի ստուդենտների հետ, մենք էլ ենք ոգեշնչվում, մենք էլ ենք արդեն Սփյուռքն էլ է այդ ամեն ինչից հետո inspire լինում եւ մեր համայնքներին բարելավում ենք։ Նենց որ այս ամեն ինչը փոխկապակցված է եւ հույսով եմ, երբ որ մենք ավելի line network ստեղծենք, այդ նույն inspirational atmosféran էլի կստեղծենք։ Ստեղ շատ կարևոր է, որ մենք բոլորս տեղեկացված լինենք։ Մհերը եւ ASA-ին շատ հետաքրքիր պատասխան տվեց, որ շատ կարևոր է, բայց Հայաստանում կան բազմաթիվ ծրագիրներ, որը օգնում են մենտորինգով, կրթաթոշակներով մեր հայ երեխեքը, երիտասարդները մեկնեն ԱՄՆ եւ այլ երկրներ, քանի որ միջև տեղափոխվել եմ հայ կամավորների միություն, մոտ 19 տարի աշխատել եմ admissions ընդունելության բաժնում AUA-ում եւ նախկին այդ Ամերիկայի պետական կառավարության կողմից կրթաթոշակների հատուկ ծրագիրներ։ Միշտ հարցեր տվեք, հիմա այն դարն է, որ ամեն ինչը ինտերնետի վրա է, դժբախտաբար իմ համար, որտեղ երեխեքս որ մտնում են ինտերնետ, ուզում եմ սպանեմ իրանց, չէ, իրանք ինձ են ուզում սպանեն, ճիշտ ասեմ։ Ու միշտ այդ հարցերը տվեք ու դուք միշտ փորձեք ձեր հարցերի պատասխանները գտնել։ Մենք ունենք երկու հատ վերջնական հարց, սկսեմ Գրիգոր ջան, քո հետ։ Ոնց կարելի է ավելի խոր կապ ստեղծել հայ երիտասարդների եւ Սփյուռքի երիտասարդների հետ միջև, քանի որ այս անձնավորությունը, որ այդ հարցը տալիս է, ասում է, որ ինքը մեծ, ասենց խոչընդոտ է տեսնում դրանց երկուսի միջև, ու ոնց կարելի է այս հիմակվա երիտասարդները ջարդել այդ խոչընդոտը խնդիրը։ Չգիտեմ, թե որքանով եմ ես ճիշտ հասցեատեր այդ հարցի, որովհետև Հայաստանից եմ եւ մեր կազմակերպությունը իհարկե ունի ծրագրեր Սփյուռքի երիտասարդների հետ, փոխանակման ծրագրեր եւ այլն, բայց այդ ուղղությամբ մենք շատ ակտիվ չենք աշխատում, այնուամենայնիվ այս համաժողովի նախապատրաստական աշխատանքների ժամանակ մենք նույնպես քննարկել ենք այդ հարցը, որ Սփյուռքի եւ Հայաստանի երիտասարդների միջև կա շատ մեծ անջրպետ, մենք չենք ճանաչում իրար, մենք չգիտենք թե ինչով ենք ապրում, ինչ հետաքրքրություններ, ձգտումներ, երազանքներ ունեն երիտասարդները Սփյուռքում եւ Հայաստանում եւ կարծում եմ այդ անջրպետը վերացնելու լավագույն տարբերակը նման համաժողովներն են, ինչպես նաեւ գիտեմ, որ հանձնակատարի գրասենյակը մի շարք կարևոր ծրագրեր է իրականացնում, ինչպես Սփյուռքի երիտասարդ դեսպան ծրագիրը, իգործ ծրագիրը եւ այլն, դրանք նույնպես նպաստում են, որպեսզի մենք ավելի լավ ճանաչենք իրար։ Այնուամենայնիվ իմ կարծիքով մեկ անգամ տարվա մեջ Հայաստան այցելելով հայ երիտասարդներին ճանաչել եւ Հայաստանը ճանաչել հնարավոր չէ եւ այս գործում նաեւ դեպի հայք կազմակերպությունը շատ մեծ աշխատանք է իրականացնում, հնարավորություն տալով սփյուռքահայ երիտասարդներին 1 տարի կամ ավելի ապրել, աշխատել Հայաստանում, ծանոթանալ տեղի խնդիրներին եւ տեղացի երիտասարդների հետ լուծել այդ խնդիրները։ Ես կարծում եմ լավագույն միջոցը իրար ճանաչելու դա համատեղ ծրագրերի իրականացումն է, Հայաստան-Սփյուռք երիտասարդական կառույցների համագործակցությունն է,
Օրինակ մենք տեղական կազմակերպություն ենք եւ շատ հազվադեպ է, երբ որ Սփյուռքի հայկական կազմակերպությունը մեզ կգրի եւ կասի եկեք միասին ինչ որ հետաքրքիր ծրագիր անենք։ Սփյուռքի կազմակերպությունները իմ կարծիքով նախընտրում են իրար մեջ համագործակցել եւ ծրագրեր իրականացնել եւ շատ հաճախ տեղական կազմակերպությունների փորձը, էքսպերտիզան, ռեսուրսները չեն օգտագործում։ Կարծում եմ, որ մենք Հայաստանում ունենք հրաշալի երիտասարդություն, հրաշալի երիտասարդական էկոհամակարգ, քաղաքացիական հասարակություն եւ Սփյուռքը պետք է այդ կազմակերպությունների հետ աշխատի, ներդնի այդ կազմակերպությունների մեջ եւ շատ հաճախ տեղացիներս երբ որ խոսում ենք Սփյուռքի մասին, միշտ խոսում ենք այն աջակցության մասին, որ Սփյուռքը տրամադրում է Հայաստանին։ Կարծում եմ այդ ժամանակները արդեն անցել են եւ աջակցելու փոխարեն մենք պետք է համագործակցենք եւ աջակցենք իրար։ Մենք էլ շատ բան ենք տալու նաեւ Սփյուռքի մեր հայրենակիցներին, հետաքրքիր մոդելներ ունենք երիտասարդների ներգրավման, հետաքրքիր ծրագրեր ունենք, որոնք կարող ենք նաեւ Սփյուռքում իրականացնել։ Իմ կարծիքով Հայաստան-Սփյուռք առհասարակ ավելի գլոբալ համագործակցությունը մենք պետք է վերանայենք եւ գտնենք ավելի արդյունավետ նոր մոդելներ իրար հետ աշխատելու եւ իրար ճանաչելու համար։ Արշակ ջան, քեզ չեմ մոռացել, բայց քանի որ վերջի հարցն է, այսա թարգմանիչս էլ պատրաստ եմ, եթե ռուսերենս պատասխանելու։ Որպես ղեկավարելով ձեր կազմակերպությունը St. Petersburg-ում, ինչ խորհուրդ կտաք մեր լսարանում այն մարդկանց համար, ովքեր որ ուզում են, ցանկություն ունեն, ուժեղացնեն փոքրիկ հայկական համայնքներին այդ ոնց որ Հայաստանի հետ կապը, եթե չունեն այդքան շատ մեծ քանակի անդամներ։ Раз. Продолжу на русском. Ну, я бы начал, наверное, ответ на этот вопрос, углубляясь в целевую аудиторию организаций. Целевая аудитория каждой диаспоральной молодежной организации – это и есть сама диаспора. И тут вопрос каждому из нас, что такое диаспора. Что мы считаем диаспорой? Тут, если углубиться в науку, в теорию, есть различные виды диаспор. Армения относилась к диаспорам и относится к диаспоре жертв. То есть диаспора образовалась в результате каких-то либо катаклизм, либо каких-то политических процессов, войн. Существуют также рабочие диаспоры, диаспора сервиса. Также существуют колониальные диаспоры, которые абсолютно не относятся к Армении. Есть еще такое понимание диаспор, как смешанная диаспора. И вот как раз-таки в смешанную диаспору входят предыдущие диаспоры, наименование предыдущих диаспор, которые я назвал до этого. Как я изначально сказал, в теории армянская диаспора относилась к диаспоре жертв. Но, как мне кажется и по моим ощущениям, что составляющая диаспоры жертв ушла на второй план, и сейчас большее количество людей составляют рабочую диаспору, то есть люди, которые переходят на заработки вне зависимости от каких-то политических процессов, катаклизмов. И, естественно, каждому из типов этих диаспор, каждому представителю данных диаспор нужен собственный подход. Например, говорить про репатриацию для трудовой диаспоры не столь, наверное, актуально, как говорить о репатриации для диаспоры жертв. И поэтому мы, как молодежная организация, когда принимаем к себе активистов, когда к нам обращаются за помощью, пытаемся разделять, возможно, не прямым текстом, но подсознательно, к какой диаспоре этот человек, либо активист, либо просто участник каких-то мероприятий относится. И пытаемся каждому активисту принять какой-то свой собственный подход, определяя, к какому типу диаспоры он относится. И мне кажется, это важный момент, и это должны каждая организация учитывать для того, чтобы их работа, их труд не был напрасным, был конкретным, четким и приводил к результату. Самое важное, наверное, когда не так много активистов, как у нас, но хотя у нас не сказать, что прям много, более 70 человек, в первую очередь, наверное, требуется работать в организации
ну, от души, от чистого сердца и организовывать мероприятия конкретно по тематикам. Как я до этого представил на армянском, что вот наша молодежная организация организовывает мероприятия по разным направлениям, культурным, спортивным, благотворительным и образовательным. Для чего эти направления вообще существуют? И есть ли у нас такое четкое разграничение? Нет, четкого разграничения нет по направлениям. Но для чего эти направления существуют? Для того, чтобы определять конкретную целевую аудиторию. Например, половина у нас спортсмены, и мы должны их завлекать и заинтересовывать в деятельности организации. Как это мы можем сделать? Простой ответ – спортивными мероприятиями. Если это люди науки, мы их можем заинтересовывать и также в будущем репатриировать, реинтегрировать в Армению исключительно через образовательные мероприятия. Благотворительные мероприятия в основном интересны всем, ну и то же самое про культурные мероприятия можно сказать. Наверное, вкратце, если сказать, говорить такой некий совет, если я могу давать совет, организациям молодежным и общинам разграничивать, первое, разграничивать и понимать, к какому типу диаспоры относится тот участник, либо активист вашей организации. Второе, делить на направления и пытаться заинтересовывать активистов по разным направлениям, не только там, по благотворительной части, не только по образовательным, быть многогранным. Ну и третье, наверное, что бы хотел передать, есть такая фраза «сильная нация, сильное государство». Чтобы, естественно, вся наша работа, и вы здесь присутствуете, и мы здесь присутствуем, исходя из нашей любви к Родине, исходя из того, что мы желаем только благое для нашей Родины. И мне кажется, вот эта формула, если мы сами будем работать над собой, если мы сами будем развиваться, если мы сами будем стремиться к каким-то успехам, в том числе, как и до этого было сказано до меня, образовываться, быть лидерами во всех областях, это приведет к сильному государству. Поэтому нужно стремиться и в голове держать эту логику: сильная нация, сильное государство, ставить ударение на образование, ставить ударение на развитие личностей и дальше пытаться совместно с правительством Армении репатриировать и реинтегрировать этих людей в армянское общество и здесь закореняться. Ну, как-то так вкратце. Շնորհակալություն։ Ամենահեշտ բանը աշխարհում բողոքելն է։ Ես այսօր մեր 5 շատ հիանալի խոսնակներից հետո կխնդրեմ դուք տանեք ձեր հետ հետևյալը։ Կան բազմաթիվ խնդիրներում աշխարհում եւ Հայաստանում։ Մյուս անգամ որ հանդիպում եք խնդրին, ոչ թե բողոքել, ես պրոպկաներից շատ եմ բողոքում, սա էս էլ ինձ եմ ասում, քան թե բողոքեք, փորձեք լուծում գտնեք։ Միգուցե մի կազմակերպություն դուք մտածեք, ստեղծեք, որը բարելավելու է ու լուծելու այն հարցերը, որ ձեզ ամենաշատը անհանգստանալու։ Մենք ունենք սփյուռքահայ, մենք ունենք հայաստանցի, մենք ունենք արցախի հայ, բայց մենք բոլորս նույնն ենք, մենք հայ ենք։ Եկենք այդ երիտասարդական ուժը միացրեք իրար ու լուծենք այն խնդիրները, որ պետք է հեռացնել մեր երկրից։ Մերսի։ Շնորհակալություն, շատ, մի հատ խնդրում եմ ավելի բուրըն ծափահարությունով ճանապարհենք բանախոսներին։ Մերսի շատ, հրաշալի հետաքրքիր զրույց։ Շատ հետաքրքիր է, ճիշտ ասած, ես էլ այդտեղ նստած ականջակալներով ուշադրի լսում էի, ես էլ էի մտածում, խորհում, ասում եմ ինչքան լավ է որ հավաքվել ենք, սենց քննարկում ենք, իրար հետ կծանոթանանք։ Քանի որ մի կարևոր հարց հնչեց, որ ինչպես կապը պահպանել անընդհատ, ոնց այդ կապը ստեղծենք, մի բանալի էլ ես կարող եմ ձեզ առաջարկել, եթե թույլ տաք։ Ես ինքս իմ կյանքում մի 5-6 տարի կարելի ասել եղել եմ սփյուռքահայ, որովհետև ապրել սովորել եմ Փարիզում,
ես մի բան հասկացա, որ լեզուն շատ կարևոր է։ Մի փոքրիկ, այսպես կենցաղային ընտանեկան օրինակ բերեմ ձեզ, ուրեմն մեր տանը կար Վիգենը, որը 5 տարեկան էր եւ ես իրան գրկեցի, որ ինքը ժիմ անի, այսինքն ջիմ էլի, այդ բանի վրա, տուրնիկ ոնց են ասում, այդ ձողը։ Վիգենը ֆրանսիահայ է, մեծացել է այնտեղ, նա խոսում է արևմտահայերեն, ես ուրեմն Վիգենին գրկեցի, ասեցի Վիգեն ջան, ձգի։ Երևանի բարբառով ձգի, նշանակում է ձգի։ Բայց Ֆրանսիայի հայերենով նշանակում է բաց թող։ Ձգե, ձգե։ Ասի ձգի թողեց, հազիվ բռնեցի վերջի պահին, թե չէ ընկնում էր երեխան, ասի ինչի թողեց էր, ասում է, ասացի ձգե։ Հիմա ինչ եմ ուզում ասել, ըստիս իհարկե այսպիսի հրաշալի միջոցառումներ կազմակերպել, կապը պահել եւ այլն, բայց լեզուն էլ է շատ կարեւոր, որովհետեւ եթե մենք վերադառնանք, չգիտեմ, 7000 կամ 5000 տարի առաջ, երբ առաջին անգամ երկու հայ հանդիպել են, չէ, այսպես մոտեցել են, ասել է բարև, ասել է բարև, հայերեն ենք խոսում ու կապը ստեղծվել է, չէ։ Այնպես որ շնորհակալություն եւս մեկ անգամ բանախոսների, մերսի, շատ հետաքրքիր իսկապես, շնորհակալություն, որ կիսվեցիք ձեր փորձով։ Շարունակենք, մենք այսպես թևակողում ենք մեկ այլ ձևաչափ, TEDx ձևաչափը, եւ ես ուզում եմ մեծ սիրով բեմ հրավիրել Հայաստանի գիտության եւ տեխնոլոգիաների հիմնադրամի տնօրեն Արմեն Օրուջյանին, ով կխոսի Հայաստանի գիտական եւ տեխնիկական ներուժի մասին, Unlocking Armenia's Science and Tech Potential, Fast and Fearless։ Armen Orucan. Ողջույն, բարի գալուստ, համեցեք։ In Russian. Hi. First, I would like to thank the organizers for putting this wonderful conference together and for inviting me to speak, especially my friend from LA, Zara Sinanyan. I enjoyed listening to the panel before this. I think the moderator, wherever she is, she was great. Oh, there you are. Sorry that I'm speaking English. I know you're hating me right now. So I've been asked to spend 15 minutes to speak about myself. It's crazy, but I'll choose to spend about a minute introducing myself and the next 14 talking about you. I was born in Armenia and lived here through the age of 15. I moved to the States in 1980s, so yes, that makes me a dinosaur. I went to school in the US until obtaining a PhD in world politics and economics. There were some Bruins here, go Bruins. Which gave me an understanding of the macro level of politics and economics, which means that I understand essentially nothing about microeconomics or day-to-day politics. I spent the past 25 years or so working around the globe, from East Africa to East Asia to Eastern Europe until I landed in Armenia. My focus has been nation building and driving prosperity through technology-led innovation. Until moving to Armenia in 2017, actually, I wasn't moving to Armenia. I don't know, someone said that they came in for 2 weeks, they're here for a year. I came in for 6 days. It's been 6 years I'm here. Yeah. So, but before coming to Armenia, I founded AFCO Corporation, which was an international NGO in consultative status with the United Nations. We worked on youth entrepreneurship and innovation in the developing world in particular, hence my experience in Africa or East Asia or Eastern Europe. I also served as the co-chairman of the United Nations Global Alliance for Information Communication Technology for Development, as well as a commissioner on the United Nations Broadband Commission. Main focus has always been inciting innovation through youth engagement and transformation of the economy by bridging education and commercialization of science, since neither is effective in a vacuum. Now about you. The cliches that you are the future
of this nation and the future of the globe. The reality is, you are the future of this nation and the future of the globe. And it's all about perspective, and the perspective is really yours. It depends on your viewpoint, on the prism of your observation, how you view yourself, whether you are part of that cliche or you are actually part of that future. If you say, nah, it's just a cliche and go pursue whatever you want to pursue as a solitary accomplishment, you'll do well, you know, you'll end up buying that big home if you're in LA, somewhere in Glendale Hills, and then drive a big car, and every American will hate you for that. Or you can say, yes, I am the future, then you look at what about you is the actual future, and how to do well while doing good. And I think, you know, this element of doing well while doing good is critical, because they're not mutually exclusive. It's not that you can either do well or you do good. I think a combination of two, if you reach it in your life, that's essentially a panacea for anyone that wants to do something really meaningful in life. Doing good while doing well, you'll still be able to buy your big home and big car. But while you're doing this, you can also become the beacon of the prosperity of this nation and the globe in general. So I want to speak to you about the real you and the future. And this part is important because of you know, what has taken place in Armenia and in Artsakh the last 3-4 years. Look, in the modern world, the future is defined by technology, and not by any technology, but rather by sophisticated technology. The tech that is driven by cutting-edge research that pushes the limits of what is thought possible, creating groundbreaking innovations and services in the fields of electronics, biotechnology, aerospace, to speak of few. Most countries don't graduate into leaders in this space for two primary reasons. One is insufficient intellectual capital, and that's critical. Now, we're fortunate in Armenia, and as Armenians, because we have you, not every country, every nation has this type of a capital. So it's insufficient capital and not having a pressing need. Instead, most nations build their economies through legacy industries such as manufacturing, farming, and exploiting natural resources. For all intents and purposes, actually Armenia belongs to the latter than the former, predominantly operating and investing in traditional sectors. Now, nothing is really wrong with that, since 9 out of 10 nations are actually in that prism. But few have mastered technology, and I want to speak about 3 of them. South Korea's standing as one of the most innovative nations in the world is a remarkable accomplishment given its history as an agrarian-based Japanese colony and a battleground in the first part of the last century. South Korea's chaebols, including LG and Samsung, which are very familiar to most of you, focused on practical knowledge in R&D, leading to the creation of new heavy industries such as petrochemicals, car manufacturing, shipbuilding, and consumer electronics. By the 1990s, however, the government shifted its focus to high-tech industries. And we said there is a difference between sophisticated technology and regular technology. So they shifted to high-tech industries such as semiconductor design, which resulted in the development of top national research institutions like the Korea's Advanced Institute of Science and Technology. Bloomberg's 2020 Innovation Index places South Korea second after Germany, having previously held the top spot for 6 years in a row out of 60 countries that are part of that index. In another example, Israel's educational and scientific infrastructure have combined with its most pressing problems to create a synthesis that has sparked development that you're very familiar with these days. For instance, Israel's military infrastructure and agriculture are 2 examples that are crucial to the nation's survival. Faced with multiple adversaries and difficulty obtaining weaponry, does this sound familiar to you?
The Israeli government invested in its own weapons manufacturing. This led to establishment of Israel Aircraft Industries and the Talpiot program, an elite Israeli defense force training program. I don't know if you're familiar with that. I would highly encourage for you to look up into that, because something of that nature has been created here in Armenia as well now these days. Both initiatives have proven to be wise investments. Today, Israel's economy is essentially a knowledge-based, where 54% of all of its exports are high-tech. And this is a strategic outcome, deliberate investment by the government. And their country's essentially business plan. And last, in 1990, Singapore developed a 5-year plan that prioritized economically driven research and development in 9 sectors, including IT, manufacturing, and biotechnology. During the 2003 SARS outbreak, Singapore shifted its focus to biomedical sciences, leading to the development of scientific verticals like bioengineering and nanotechnology in particular. These initiatives develop genetic engineering techniques for stem cell cancer therapy. Today, Singapore is recognized as a global hub for pharmaceutical and medical technology manufacturing. With a highly educated population showing up as part of the digital revolution, Singapore is focused again on knowledge-based, innovation-driven economy. Now, these initiatives so as you see, these three examples demonstrate the value and the focus on R&D. It plays really a critical role in driving economic growth and diversification. Today, in today's world, you cannot count on prosperity without leading at least, or striving to lead in the space of high-tech development. High technology has expanded, becoming the driver of healthcare, wellness, food security, and transportation, to say a few things about where it penetrates. But high tech is both vertically deep and horizontally wide. These cutting-edge technologies are based on scientific discoveries and engineering principles, such as AI, biotech, and advanced materials. They're being developed to solve the world's biggest problems, from cancer treatment to food production, climate change, waste recycling, and clean energy. And naturally, the other side of the coin of any high-tech development, you can have a dual use, which means you can integrate it into your national military as well. By integrating that into military, you'll be able to modernize it, making it strong, competitive, and ultimately building a deterrent capability. This is one of the critical elements of any military, creating that deterrent capability, not just being excellent. These are essential for Armenia today, tomorrow, and in perpetuity, as you can imagine. So what about Armenia? Patience and persistence are crucial for achieving long-term success in innovation and technology. Look, this is one of those critical elements that we as people were not patient about, because the human lifespan is only about 80 years. And when you say something is going to take 1/4 or 2/3 of your lifespan, it seems very long for any normal individual, and it's normal, right? Because you want to see it happen in your lifetime. But in historical terms, if there's going to be transformation of a state, of a nation within 20, 30 years, in historical terms, it's not even a rounding error. This is the most incredible thing you can actually expect for a nation to change. Countries like Israel in 1960s, South Korea in 1980s, and Singapore in 1990s all took similar approach of planning, advancing on 20, 30-year timeline, essentially generational change. This long-term thinking allowed them to create strategic plans and investments in education, in research and commercialization of science, leading to the expected, whatever you see, types of successes that they have. It took approximately 20 years, even for Armenia, to become a beacon of progress and development in the region after devastation of World War II. Once the Soviet ecosystem stabilized in the 1960s, imagine you had 15 republics and everyone had a chance for them to excel. That stability paved the way, and Armenia responded. The Soviet Republic of Armenia really flourished, starting from the 60s until the
collapse of the Soviet Union. Today, it is clear that Armenia has significant potential to promote growth in academia, in defense industry, and attract foreign investments by modernizing its policies, regulations. Effective policies can foster a thriving ecosystem leading to startup creation, entrepreneurs founding new solutions in high technologies and so on and so forth. And all of this is about you, because when we talk about innovation, when we talk about entrepreneurship, whom are we speaking about? We're talking about, you know, this generation, and I don't want to be facetious about that. You know, I'll be 50 years old in 6 months or so. But I remember when I was starting my career, early days, people would say, look, the future is all about you, future is all about you, and you would have been dismissive because you're like, you know, it's like, what is this old timer now? You know, future is all about you. But really, it is if you make it about yourself. So remember, if I go back to what I said earlier, for nations to really to thrive, there's two things. You need to have a need, and you need to have the human capacity. Given where we are today as a nation, in terms of our security and our geopolitical reality, we have an absolute, I would argue, even existential need. The question is whether we have the proper human capital in place. This is where you all come in. The questions you would want to ask yourself are the following. Am I getting competitive education? And, you know, this is one of the very interesting and important questions. There is an excellence in education, there is competitiveness in education. You need to ask yourself that question. What is the difference between excellence and education? There was a motto, I think, during the Soviet era that participation in Olympics, it's not about winning in Olympics, but it was participation in Olympics. Participation in Olympics is enough because you're an Olympian. It doesn't matter whether you win it, you don't win it. If you've participated, you're a winner. You are an Olympian for the rest of your life. The question is whether a country like Armenia can afford only participation in Olympics per se, or should it thrive to participate in world championships only for winning, you know, coming top 1, top 2, top 3, top 10, but nothing just, not sort of just participation would be enough. So when we talk about excellence in education versus competitiveness in education, when we say competitive, we are meaning, you know, we're in top 3, top 5, top 10 the most. We're just not an excellent, you know, it's like you have an excellent education, yet it does not bring you the type of prosperity that you would require in life. So another question you would want to ask yourself, am I getting into the fields that will help me propel the nation forward? Where can I also do great things and become individually successful? Am I considering STEM education? Should I arm myself with a great deal of knowledge in physics, in chemistry, in biology, but also obtain competitive abilities in mathematics to speak the language of science and scientific discovery adequately? Because mathematics essentially is a language. It's like English, really. It's really not scientific discipline when you talk about mathematics. If you don't know the language of mathematics, it's going to be very difficult for you to speak physics, chemistry, or biology. It's very critical for all of us in this room, especially, you know, in the world of artificial intelligence. It's all mathematics. Very little about coding, actually. It's more about building algorithms, which is a mathematical solution. It's not a technological solution per se. Our foundation for Armenian Science and Technology, FAST, has a mission to help Armenia propel into top 10 innovator nation. This is not an easy task to do, because there's only 10 countries that have made it, right? So it's 200 nations, 10 in top 10. Even France is not in that, right? And so it's going to require a massive amount of focus, massive amount of investment for Armenia to really make it to that level of prosperity. The question is, can you afford not to make that type of a prosperous nation? It's probably, given the reality that we live in, it's unlikely. So we need to really fight hard for us to get to that level where Armenia is really at that level, in top 10. So in order to get that, you know, it's not about a single foundation, it's not about a single organization, but it's really about this room. And it's not about whether, you know, it's like you are driving the same path with the organization. It's not about that, but it's individually to be on the same track, that you find this as a critical element for Armenia's prosperity.
And so we battle day in and day out in the space of education, research, and commercialization of science to bring transformative and competitive opportunities to young people in education, scientific advancement, and technological innovation. One very interesting and good thing to report, after years of really efforts, we're going to be launching AI education in Armenian public schools. So the pilot project will be this fall. And this is very pioneering, guys. There is nothing of this nature in the region. There is nothing of this nature in most countries. There's 2 countries really have proper setup in this space in particular. It's United States and China. So for Armenia to have public high schools teaching artificial intelligence is going to be a game changer. We're very fortunate that we've been able to bring it to this point. We've already selected the first schools that are going to go through this, and they're in 6 different regions. It's not only in Yerevan. We're also excited about that. Starting hopefully from September of this year, we'll be able to launch this and start benefiting our young fellows in Armenian high schools. If you don't dream, if you don't imagine, you won't get there. And this is one of the critical things. The first step to achievement is vision, and the second is execution. We need to have a collective vision and a unified execution for this to really work out. We have faith that our youth, people such as yourself in this room, but also in the wider diaspora, will respond with force. I think you're more than capable. It's like just hearing the panel, all these guys. It's like you guys with the stuff that you're doing and working on is amazing. I'm intimately familiar with ASAs. Naturally, for many years, that whole block has done tremendous work, and I'm familiar with your work as well. So this is it gives us that confidence that we have it, but you cannot sleep on this. You cannot, it's like it has to be really rigorous. You need to really look at this with tremendous focus for us to get this done. But I think we have that capability to have a transformative future of this nature. Transforming yourself isn't easy, yet it's doable. Transforming those around you is even more difficult, but you can do it actually by you being an example. Really, there is no other way to say it, but this nation really needs you. We need you. I need you, really. The path is there. The choice is yours. You're really all awesome. And I want to thank Zara for giving me this opportunity to speak in front of you. This is more of really urging for us to really understand what you are about and not to waste youth on youth, but really make something out of it. I hope you do. I have the full confidence that you do. Again, thank you very much. It's been a pleasure to speak in front of you. Շնորհակալություն. Thank you very much. Thank you for sharing your experience and knowledge with us. Թույներ, չէ՞։ Եկեք ծափարությունը շնորհակալություն հայտնենք։ Ես ինձ թվում է 3 օր հետո տենց գիտնականի ուղեղով եմ քայլելու արդեն։ Շատ հետաքրքիր է։ Շարունակենք եւ այսպես։ Հաջորդիվ մեր մյուս բանախոսը Հայաստանի Հանրապետության զբոսաշրջության կոմիտեի նախագահ Սիսիան Պողոսյանն է, նա եկել է ձեզ ասելու Take risks and find your ikigai։ Տիկին Պողոսյան, խոսքը ձեզ, համեցեք, խնդրում եմ։ Ահա, համեցեք։ Ողջույն։ Բարև ձեզ, ինչպե՞ս եք։ Բոլորի տրամադրությունը լավ է, հա։ Եթե կարիքա կարող եք մի հատ վեկանաք մի քիչ սենց արթուն եմ բոլորը, հա։ Բարև ձեզ։ Ես Սիսիան Պողոսյանն եմ, Հայաստանի Հանրապետության էկոնոմիկայի նախարարության զբոսաշրջության կոմիտեի նախագահն։ Այսօրվա իմ խոսքը հնելու անգլերենով։ Եթե կարիքա, հա, օքեյ, լսում եք։ Եթե կարիքա կարող եք ձեր ականջակալերին դրեք, հա։ Շատ լավ։ Hello, one more time. My name is Sisian Pogosyan. I'm the head of the Tourism Committee of the Ministry of Economy of the Republic of Armenia. If it works.
Figured it out. It's the up and down button. Sometimes you get it mixed up. Figured it out. All right. I didn't come to Armenia to save it. I've quite a typical immigrant story. I was born in Iran, moved to Toronto, Canada at the age of 12 with my family. I have an MBA with a specialization in marketing and organizational behavior. And I have about 15 years of experience in marketing, product management, and entrepreneurship. I moved to Armenia almost 2 years ago, but this is not how my story began with Armenia. Show of hands, how many people they're here for the first time in Armenia? It's good. Many of you have been to Armenia before. That's really great to see. All right. I visited Armenia for the first time with my family in 2008, then more as a tourist, and finally in 2019 as a birthright volunteer, where my life and perspective shifted by an entire 180 degrees. Now, I never thought that I would take time off from my career to volunteer. I've always been so focused on climbing that corporate ladder. Shattering all glass ceilings has been sort of my driving force when it comes to my career. But with the encouragement of my family, I decided to take a break from the corporate grind and travel, which eventually led me to Armenia. I'd planned to stay here for about 2 months, but as soon as I realized that those 2 months were getting closer and closer, I was getting anxious. It was just nowhere close to enough. So I ended up staying in Armenia actually for about 5 months, and I volunteered at the American University of Armenia and the Football Federation of Armenia. I'm a big football fan. Woo! I fell in love with the lifestyle, with the spontaneity, but most of all, I fell in love with the potential. After all, regardless of all its faults and challenges and the frustrations, this was mine. After being an immigrant for so long, this was mine. I went back to Canada and continued to daydream about Armenia. People would say how my eyes sparkled every time I spoke about my experiences in Armenia. But moving to Armenia, making such a massive life change, it seemed scary, so big, so final. So I took my time, spent 2020 onwards, thinking about what I truly wanted, what truly made me happy. And I kept coming back to Armenia. The answer to me was always Armenia. So I came to Armenia to find my path, my purpose, if you will. I didn't make a vision board, but I spoke enough about it that I think I willed my vision. I came to Armenia in September of 2021 with the eGourds program. It was as simple as seeing a Facebook post about eGourds, a diaspora program that brought experts to Armenia and placed them at different government entities. Now, I chose the Ministry of Economy, Tourism Committee. That is the only ministry that I could think of that marketed anything. Marketed Armenia, in fact. So I gave myself a year. That's how long the program is. I gave myself a year to figure out what I would do next. Would I stay? Would I go back? Would it be as fulfilling as I hoped it would be? Now, I didn't dream of working in the public sector. In fact, I'm quite removed from politics. I avoid talking about politics and as much as I can, actually. I didn't grow up thinking that I wanted to work for the government, especially one that wasn't giving me a pension. But I came in during a very crucial time period where the committee was starting to work on a new website and a new brand. It was right up my alley. So I jumped with both feet in, asked way too many questions, booked meetings and brainstorming sessions both internally and our outside entities, and started bulldozing my way through the entire bureaucratic system set up to ensure failure. One thing that I did not know was that the person that I thought was the head of the tourism committee at the time was actually the acting head, someone in charge for the interim basis. They found a replacement. Now, I didn't know this, and honestly, I didn't really care. I'd come with a single mission to work here for a year. There. Are you hearing me, or am I cutting in and out? A little bit? Okay. I will just keep screaming. Arina says I'm very loud. I am very loud. I gotta keep you guys awake. That's not a problem. All right, another thing that I did not know, that I was actually being watched and assessed.
specifically by the advisor to the minister. Now, after some lunches and meetings with her, she asked me about my plans, about my goals and my dreams, and we had some very honest discussions. One thing led to another, and eventually I was interviewed by the Minister of Economy, the Deputy Prime Minister, and eventually the Prime Minister. And after a short month from the day that I moved to Armenia, I was appointed as the head of the Tourism Committee. I expected an applause, don't worry. It's okay, you gotta keep the room going, all right. There's a Japanese concept called ikigai, meaning the reason for being. Anybody know it? You know it, I gave my speech to you, whoever screamed no. There's a Japanese concept called the ikigai, meaning a reason for being. A motivating force that gives a person a sense of purpose, a reason to wake up every morning. It represents the intersection of 4 fundamental elements. What you're good at, what the world needs, and what you could be paid for. In simpler terms, your passion, mission, profession, and vocation. Where all these meet, that is called ikigai. Now, finding one's ikigai is discovering a sense of purpose, fulfillment, and harmony in life by aligning these 4 elements. Finding your ikigai requires an unwavering commitment to be honest with yourself. What truly makes you feel fulfilled and what truly makes you feel happy. Now, the answer may change depending on what part of your stage of your life you're in. Now, if I step back and I really consider my life today, there's a sense of peace and balance I have never experienced before. And it may all seem like a little bit of luck. It may seem like this opportunity just fell into my lap. I certainly hadn't planned for it. Neither did I know that I wanted it. But it still somehow appeared in my life. But it all started with a simple step. Quite risky for some might even say brave, but to me it was a natural step in my journey. Here's what I knew for sure. I always loved traveling. For me, to travel is to live. I knew I loved Armenia. I knew I'm smart and capable, and I know I'm a good marketer. I knew Armenia had so much potential that was not shown and seen, and I knew I left a well-paying job in Canada because it was not making me feel happy or fulfilled. And so I knew money was not a driving force for all of my decisions, which was quite freeing, actually. Combining all these things, I somehow found my ikigai without knowing it, without planning on it. But I somehow positioned myself and was open enough to receive it and when it came my way. Now, my story may be quite unique, but I don't see why you wouldn't be able to apply it to your lives. Now, I've been in this position for over 18 months. It was really tough in the beginning. I'm not going to lie. It felt like my first job ever. I was in a sector I had never worked in before, in a language I did not professionally learn, in a working culture that was strange to me. Now, working for the public sector has its challenges. It's quite bureaucratic. Getting anything done is like pulling teeth. Close your ears. You have to work with other ministries and people with different backgrounds who are not always as motivated or have the same priorities as you do. There's quite a bit of micromanagement that plagues my day-to-day, and yet I try to focus on the wins, however small they may seem. I've managed to pull together a team that has a similar vision and mission as myself. We all want the best for Armenia, and we all want Armenia to get the attention it deserves as an attractive destination. In those short 18 months, we have managed to launch a new brand, Armenia, the hidden track, launch a new website, increase our tourism flow. This is the most important part. Okay. Increase our tourism flow by 30%. Increase the visibility of Armenia as a tourism destination and be published in Forbes, National Geographic, BBC Wildlife, Wanderlust, and so much more. We wrote a new tourism policy that is waiting to be passed by the government and a new 5-year tourism strategy hopefully to be accepted this year. We've supported over 20 festivals in Armenia and so much more. Now, do me a favor. I know everyone's been on their phones, but now I want you to actually take out your phones. Everybody, take out your phones. I want you to go on Facebook or Instagram, whichever one you use.
And I want you to search armenia.travel. I'm watching all of you. Armenia.travel. I want you to follow it. I want you to share the content from this page, the official tourism page for Armenia. There's a lot of content that gets shared in about Armenia, but I think there's a lack of positive content that is being shared about Armenia. So I want you to be the brand ambassadors for Armenia as a tourism destination. Follow it, share it, show the beauty of Armenia. I want your network to see the beautiful, perfect destination Armenia could be for their next vacation. Now you can put your phone down. You can look at it after. I already mentioned that finding your ikigai requires an unwavering commitment to be honest with yourself if it's unconventional, difficult, risky, or controversial. Many may never understand why I left a well-paying job living in a first world country with seemingly great benefits and my friends and family to move to Armenia. But I will ask you this again. What truly makes you happy and what truly makes you feel fulfilled? I think we should all be selfish with a laser focus on finding meaning and happiness in our lives. But in order to do that, you need to get out of your comfort zone, take some risks, and jump. I've certainly learned a lot, and I've been reminded of some of the lessons I've learned over the years. And these are the top 10 lessons that I want to leave with you. Number 1, relationships are key. It's not always just business. Use your soft skills. Number 2, you can't always control the situation, but you can control your reaction to the situation. Number 3, learn to love putting out fires. There will be multiple fires of various sizes on the daily. Number 4, expect the unexpected. The losses aren't as big as they seem, and the wins aren't as big as they seem. Number 5, surround yourself with people you can trust and seek the guidance of those you trust. Number 6, know when to shut off and recharging is important for your mental health. Number 7, don't be afraid to say no. It's one of my favorite words, actually. Number 8, drown out the noise. Opinions are like fill in the blank. Everyone's got one. Number 9, lead by example. Talk less, do more. And number 10, lastly, don't forget what you're doing this all for. Know your purpose. Mine is Armenia. I'm doing it for Armenia. I didn't come to Armenia to save it. It turns out, Armenia saved me. Thank you. Thank you. Շատ շնորհակալություն։ Այս վերջինը բոմբ էր, չէ՞, I didn't came to Armenia to save it, Armenia saved me։ Այս միտեղ գրենք հիշենք, շատ լավն էր։ Armenia.travel-ը follow արեցիք։ Այս տուրիզմի մասին մի հատ անեկդոտ կա, գիտեք։ Ոնց չէ։ Ասում է, մեկը մահանում է, բարձրանում է երկինք, տեսնում է դրախտ դժոխք երկու դուռա։ Մտնում է դրախտ, տեսնում է սիրուն, տենց գետը հոսում է, կենթանիները մարդիկ ընկերություն են անում, երկչախումբ է, երկում, բան արա, ասում ես, ինչ լավ է, խաղաղա, մտնում է դրախտ, պիտի ընտրի, մտնում է դժոխք, մտնում է մի գժական քեֆ, ուրախություն, բանը դա DJ-ներ, բան, մեծ աշխարհում նա լավ երգիչները Snoop Dogg-ը, բան, սաղ ընդեղս տժում են մի խոսքով, մի հատ քեֆ, հարփի ինչքան ուզում ես, մեկը արդեն մեռածս չես մեռնես, այս ուրախություն, իր սաղանգերները ընդե, ասես մեծ լավ վիճակ Դուրս ագալի ասում է, ես ճիշտ ասած որոշեցի դժոխք գնամ, բան ասում են, խնդրեմ, համեցեք, դուռը բացում եմ, մտնում է դժոխք, սատանեկը հարցակվում, սկսում են վառել սրան, ծեծել, ջարդել, ասում եմ, մի րոպե, բան քեֆը, ուրախությունը, այդ ինչ եղավ սա, ասում է, տղա ջան, դու տուրիզմը իմիգրացիայի հետ մի խառնի։ Շարունակելով ես մի մարդու եմ ուզում հրավիրել, ում հետ ես տարիների ընթացքում
Շփում ունեցել եմ, տեսել եմ ինչքան նա այսպես շատ ակտիվ ներգրաված է իր գործունեության մեջ եւ հրաշալի գեղեցիկ նախաձեռնություններ է իրականացնում։ Ուզում եմ ձեզ խնդրել նրան ջերմ ընդունեք Ռեարմենիա հարթակի համահիմնադիր Գևորգ Պողոսյանը ձեզ կպատմի հայրենիքում ներգրավվածություն ունենալու եւ փոփոխությունների նպաստելու նոր մոտեցումների մասին։ Խնդրեմ Գևորգ ջան, համեցեք։ Ուրախ եմ այս հանդիպման համար։ Սիրով խոսքը փոխանցեմ քեզ Գևորգ ջան, համեցիր։ Շատ շնորհակալ եմ։ Ողջույն։ Ողջույն բոլորիդ հայր ջան։ Ճիշտն ասած ժողովուրդ, շատ ոգևորիչ է, շատ տպավորիչ է, հենց սկզբից Գարիկը Իսրայելյան, Սերժը, Շուշանը, մեր ընկերը, որ Արցախի անվտանգությունից է առաջարկում խոսենք, Սիսյանը վերջը շատ ոգևորիչ է, շատ ուրախ եմ, որ ստեղ եմ, շնորհակալություն շատ։ Իրականում մի հատ տեքստ էի գրել, որ պետքա ձեր համար կարդայի, բայց ոնց հասկանում եմ շեղվելու եմ ահագին այդ տեքստից։ Մի հատ մտքից կուզեմ էլի սկսել, որ այս մեր էմբլեման էլ որ նայում եմ, տերևի ֆորմայով է, տերևը գիտեք ոնց է, երբ որ ճյուղին կպած է իր արմատից սնվում է, միշտ տեն սիրում, փարթամ, կանաչ, չէ, ու քամիները ոնց ուզում է փչեն, այդ տերևը իր տեղում է միշտ, ու հանգարց որ պոկվում է, արդեն դե սկսում է թոշնել, չորանալ, քամին որ կոմ ասես փչում է, որ պատին ասես խփում է, նույն բանը մարդկության հետ է, մարդու հետ է տեղի ունենում, հատկապես հայի հետ։ Ինչքան մենք մեր ազգին, մենք մեր արմատներին կպած ենք, այդքան ավելի պինդ ենք ու թարմ, հա։ Ինչքան պոկված, այդ դեպքում արդեն չես իմանում ինչ կլինի։ Այս շատ կարևոր է ու շատ ուրախ եմ, որ այսօր բոլորս տեղ եք։ Համոզված եմ, որ հասկանում ենք Հայաստանին կպած լինելու, արմատներին կպած լինելու կարևորությունը։ Իհարկե մի բան էլ Գարիկի խոսքից մի հետարքիր բան տպվեց, ես իհարկե կրթությամբ արվեստագետ եմ, Գեղարվեստի ակադեմիայից, բայց ուզում եմ մի հատ ֆիզիկայի մասին մի բան ասեմ, Էյնշտեյնը մի հատ լավ խոսք ունի, ասում է ցանկացած պրոբլեմ չի կարող լուծվի այն հարթությունում, որտեղ այդ պրոբլեմը ծագել է։ Այսինքն որևէ պրոբլեմ լուծելու համար դու պետքա մի հարթություն վերև բարձրանաս, մի մակարդակ վերև բարձրանաս, որ կարողանաս լուծել այդ պրոբլեմը։ Այդ իմաստով ազգի պրոբլեմը լուծելու համար գերկարևոր է համամարտկային մակարդակում լինել։ Ու ըստ էության մեր ազգի առաքելությունը, ոնց այսքան քննարկումների ու դեբատների արդյունքում եկել ենք, հետևյալն է, մենք պետքա ծառայենք համայն մարդկությանը, մարդկության բարդագույն խնդիրները լուծելով։ Ու երբ որ մենք որպես ազգ արժեք ենք, համամարտկային արժեք ենք ստեղծում, իդեպ բարդագույն խնդիրները թիրախավորելով, էլի, այդ դեպքում մեր վիճակը որպես ազգ մարդկության մեջ լրիվ ուրիշ է լինելու։ Դրա համար խնդրում եմ ժողովուրդ ջան, բոլորս շեշտը դրա վրա պահած ապրենք, համամարտկային արժեքներ ստեղծելով գնանք առաջ։ Հիմա ես Գևորգ Պողոսյան, Ռեարմենիա հարթակի տնօրենն եմ, Հայկը համահիմնադիր ներկայացրեց, բայց իրականում ոչ, Ռեարմենիան բազմաթիվ հայերի կողմից է հիմնադրվել, դրան դեռ կանդրադառնանք։ Սոցիալական ձեռնարկատեր եմ, մի երկու բառ իմ մասին ասեմ ու անցնեմ արդեն մեր բուն թեմային։ 28 տարվա ձեռնարկատիրության փորձով ըստ էության, իհարկե sense կնայեք հիմա կասեք 28 տարի առաջ դու ինչ գիտեիր ձեռնարկատիրությունը ինչ է, բայց որ պատկերացնեք ես ծեր եմ ահագին, 5 երեխա ունեմ արդեն, մեծը 21 տարեկան։ Շնորհակալություն։ Այս տարիների ընթացքում ժողովուրդ շատ տարբեր գործերով եմ զբաղված եղել, նու ասենք սկսած դիզայն ստուդիա, գովազդային գործակալություն, այնտեղ առաքման ծառայություն, ոչխարների արտահանում, վեբ հոսթինգի վաճառք եւ այլն, վերջը շատ տարբեր բիզնեսներում եմ եղել այս ընթացքում։ 2004-ից շատ ինտենսիվ տեխնոլոգիական ոլորտով եմ զբաղված։ Նու առաջի տեխնոլոգիական կազմակերպությունը, որ ընկերներիս հետ հիմնադրել եմ, Իդրամն է եղել, ամենաառաջի ու ամենամեծ վճարային համակարգն է Հայաստանում։ Հետո TCF-ն եմ հիմնադրել ընկերոջս հետ, որը որ աշխարհում ամենախոշոր մարքեթինգային կազմակերպությունն է crowdfunding-ի ոլորտում։ Prelaunch.com-ը էլի ընկերներով համահիմնադրել ենք, որը տեխնոլոգիական ստարտափ է, անցած տարի սաղմնային փուլում $1.5 միլիոն ինվեստիցիա ստացավ, շատ թափով զարգանում է, բայց ըստ էության պատերազմից հետո ես այս բոլոր բիզնես նախաձեռնություններից դուրս եմ եկել ու մենակ զբաղված եմ Ռեարմենիայով, որի մասին քիչ հետո ձեզ ավելի մանրամասն կպատմեմ։ Ուրեմն մի հատ sense նյուանս կա, ես այսօր կուզեմ երկու թեմայով ձեր հետ կիսվել, երկու միտք կա, որ անընդհատ մտքումս պտտվում է,
ու որպես հետևանք իմ կյանքա մտնում, մեկը այդ ցանցային համայնք կոչվածն է, մյուսը սոցիալական ձեռնարկատիրություն ասածը։ Հիմա ոնց են սրանք կապվում իրար հետ ու ոնց են կապվում հայության հետ, նախ ցանցային համայնք, որ ասում ենք, մեր դեպքում ցանցային ազգ, այսօրվա դրությամբ, այս տեխնոլոգիական վիճակում, այս post-pandemic աշխարհում ու այսքան ուրեմն արհեստական բանականություն ու Web 3-ի ուրեմն էրայում, հա, որտեղ blockchain-ի վրա է արդեն կառուցվում բոլոր ցանցերը, այդ ցանցային համայնք ասածը շատ ավելի հեշտ է կառուցել, քան երբևէ հնարավոր է եղել։ Այդ իմաստով նաև մեր ազգի համախմբումը առհասարակ բացառիկ ձևով կարելի է այսօր իրականացնել։ Այս մեր 4500 տարվա մեջ մենք 4515 թիվն է հայկական օրացույցով, հա, հայկից հաշված, այս ընթացքում մենք այսքան լավ հնարավորություն ամբողջ ազգով մեկ դառնալու ու խնդիրներն իրար հետ լուծելու չենք ունեցել։ Այսինքն այս շատ կարևոր է, որ ամեն մեկս գիտակցենք, հա։ Երկրորդը սոցիալական ձեռնարկատիրության մասով, սոցիալական ձեռնարկատիրությունը գիտեք, այսինքն այն ձեռնարկություններն են, որոնք սոցիալական ուրեմն լուրջ ազդեցություն ունեն, դրական ու մեծ ազդեցություն հանրության վրա, սոցիումի վրա, ու սոցձեռներեցները հայերի մեջ կարան են լավագույն իրար կապող հանգույցները դառնան այդ ցանցային ազգ, ցանցային համայնք կոչվածի մեջ։ Այս շատ կարևոր նյուանս է, սրա մասին եւս կուզեմ մտածենք, որտեղ տեսեք, սոցիալական ձեռնարկատիրությունը նաեւ մեր այս համաշխարհային բիզնեսի ապագան է, հաջորդ էտապն է, արդեն օր-օրի ավելի ու ավելի շատ բիզնեսի մեջի մարդիկ են հասկանում, որ բիզնեսը չպետք է իր փող աշխատելու կամ իր տների ու յախտաների համար արվի, հա։ Բիզնեսը պետք է այն հանրության շահերից նաև բխի ու այն հանրության վրա մեծ ազդեցություն ունենա, որից դու ծնունդով ես, որի մեջ դու ապրում ես, հա, այսինքն ստեղ նորից Էյնշտեյնի թեմային են գալի, եթե օրինակ դու քո անձի խնդիրն ես ուզում լուծել, դու պետք է մի մակարդակ վերև բարձրանաս։ Ընտանիքդ պետք է լավ վիճակում լինի, ընտանիքիդ խնդիրն ես ուզում լուծել, ելի մի մակարդակ վերև, քո համայնքը, որտեղ ապրում ես, դրանից է վերև ազգդ, այսինքն իտոգում ստացվում է, որ յուրաքանչյուր բիզնես ինքը անհրաժեշտ է, որ այսօրվա դարում լինի սոցիալական։ Հիմա մի հատ կարևոր բան կա, որ Հայաստանում այս սոցիալական ձեռնարկատիրությունը նոր է թափ հավաքում։ Ու այս process-ում սփյուռքահայերի, մեր սփյուռքահայ ընկերների, ձեր այ բոլորի գիտելիքը, փորձը ու կապերը գերկարևոր է Հայաստանում ցանկացած ոլորտի համար, հատկապես սոցձեռնարկատիրությամբ զբաղվող նախաձեռնողների համար։ Այս իմաստով շատ կարևոր է, որ այս ցանցային համայնքի հնարավորություններն օգտագործելով բոլորս միավորված կարողանանք սատարել Հայաստանում գործող այդ սոցձեռներեցներին ու եթե ինքներդ եք այդ ոլորտում, ապա ձեր փորձն ու գիտելիքը անփոխարինելի է լինելու։ Հիմա մի հատ անցնեմ արդեն Ռեարմենիային, որտեղ ըստ էության Ռեարմենիա հարթակով մենք հետ այդ գործանող հայերին համախմբելու ու միասին արդյունավետ համագործակցությունը կազմակերպելու խնդիրն ենք լուծում, հա։ Սկսել է այդ հենց իրականում պատերազմից, նախ մի բան ես կուզեմ ասել, հաշվի առնելով մեր երկրի այսօրվա վիճակը, շատ կարևոր միտք է, որ ամենածանր ժամանակները ամենապայծառ հիշողություններն են դառնալու։ Այս շատ եմ ուզում բոլորս ֆիքսենք, հա։ Բոլոր գործանող հայերով համախմբվելու ենք ու ինքներս մեր հարցերը լուծելու ենք։ Ու անցնելու է մի քանի տասնյակ տարի հետո երանությամբ ենք հիշելու, թե այսօր ոնց է այդ համախմբումն ու այդ հարցերի լուծումը տեղի ունեցել, ժողովուրդ։ 44 օրյա պատերազմը պարզ է մեզ եւս մի անգամ ապացուցեց, որ այս համախմբումը այլընտրանք չունի, ու ինչ տեղի ունեցավ։ Դրանից անմիջապես հետո մի հատ վարկած առաջ բերվեց, ինչի մասին քիչ առաջ խոսում էի, որ ազգի համախմբումը բացառիկ ձևով կարա տեղի ունենա նորագույն տեխնոլոգիաների կիրառմամբ։ Ու դրանից անմիջապես հետո այդ վարկածը հաստատելու կամ հերքելու համար սկսեց էքսպերիմենտների process-ը։ Տասնյակ հայեր միացան, ժողովուրդ, ու շատ ինտենսիվ իրար հետ աշխատելով հենց այդ տեխնոլոգիաների կիրառումով Ռեարմենիա հարթակը ստեղծեցին։ Նու ոչտեղ պատկերացնեք, թե Հայաստանից բիզնես ոլորտից տարբեր ընկերներ, Արցախից շատ, ասենք, ակտիվ մարդիկ, Սփյուռքից նույն օրինակ Հովնանյան հիմնադրամը, Ջեյմսը Թուֆենկյան, Քերլին Մուգարը, իրանք եւս, то есть շատ տարբեր հայեր, մոտարպես մի 200 հոգի մենակ ներդրող եղավ, ովքեր Ռեարմենիայի մեջ ներդրվել են, մոտ մի 10-15 հոգանոց հիմնական թիմ կա, որ իրանք կյանքը այս գործին նվիրել են, մի 40 հոգի ուրեմն բան
խորհրդատուների խմբեր, այսինքն բացառիկ մի հատ միավորում եղավ, ու այդ էքսպերիմենտը ըստ էության հաջողվեց, այսինքն վարկածը հաստատվեց։ Դու որ պատկերացնեք, մենակ առաջին տարում 10,000-ից ավել հայ է համախմբվել, $1 միլիոն ավել փող է հավաքվել ու 40-ից ավել նախագիծ է իրականացվել։ Նու նախագծերն են, որ պատկերացնեք, օրինակ նախագծերից մեկը Մունք տեխնոդպրոցն է Արցախի Հաղորդի գյուղում։ Հաղորդի գյուղը 160 հոգանոց գյուղ է, տենց 16-րդ դարի գյուղ, որ դուք այնտեղ լինեք, ես իրականում անցած ամառ Արցախ եմ տեղափոխվել, մի 6 ամիս այնտեղ էի ու էլի հանգամանքների բերումով է, որ մնացել եմ այս կողմում, էլի բլոկադայի, Շուշանի հետ շատ ենք իրար հետ այնտեղ շփվում, աշխատում, ու բայց այնուամենայնիվ հենց այդ գյուղ եմ էլի տեղափոխվել ապրելու, որ դուք պատկերացնեք 160 հոգի որոշում է կայացրել, որ այլևս իրանց երեխեքը լավագույն կրթության համար չպետք է արտագաղթեն, լավագույն կրթությունը պետք է գա իրանց գյուղ։ Ու տեխնոդպրոցի գաղափարն առաջացել, Ռեարմենիա հարթակում պրոյեկտը ներկայացրել են, 2 ամսում $170,000 փող են հավաքել, 600 հոգուց, իդեպ որ պատկերացնեք, այդտեղ էլ տեխնոլոգիական կազմակերպություններ, ասենք Service Titan-ը, TCF-ը, CRISP-ը, այնտեղ էլ հին ալիգարխներ Արցախից, ասենք, չգիտեմ, Ավրորա հիմնադրամը, Հայաստանի Հանրապետության կառավարությունից, այնտեղ տնտեսագիտական համալսարան, Արցախի կառավարություն, ոչ գլուխներդ որ չտանեմ, բացառիկ համագործակցություն է, այսինքն հա վերջացրած դպրոցական երեխեքով, որ 500 դրամով, 1000 դրամով աջակցում էին, ու հետո էլ այդ ընդամենը 4 ամսվա ընթացքում այդ դպրոցը կառուցվեց, մոտ 200 երեխա կողքի գյուղերից հավաքվեցին, իրանցից 40 լավագույններն ընտրվեցին ու սկսեց դասընթացները, դասընթացներն էլ որ պատկերացրեք Հայաստանի Հանրապետությունից ACA-ն է ասենք սփորտանում, նույն AGBU-ի ակբուչ ասեցի միջալից, AGBU-ի Armenian Virtual College-ը, այդտեղից ասենք ժողովուրդը Facebook-ում, Google-ում աշխատող հայերը հեռավար կարգով հաղորդու երեխեքին Artificial Intelligence ու Computer Science են կարդում։ Այսինքն որ պատկերացնեք, թե ինչ տիպի նախագծերի մասին է։ Ու դրա համար այս ամեն ինչի հիմքով մենք կարողանում ենք հպարտությամբ ասել, որ այդ էքսպերիմենտները ստացվել է։ Այսինքն այդ էքսպերիմենտը ըստ էության ստացվել է, ինչը նշանակում է, որ հայերը համագործակցող են, հայերը այսօրվա տեխնոլոգիաները օգտագործելով կարողանում են ակումուլացնել իրանց ուժերը, հատկապես ինտելեկտուալ ուժերը, ու միասին այս տեսակի խնդիրներ լուծեն։ Ու այս սկիզբն է, հիմա մենք բոլորս իրար հետ միավորվելու ենք էլ ավելի մեծ թափով, էլ ավելի լուրջ խնդիրներ լուծենք, Ժողովուրդ ջան։ Մի բան կուզեմ պատմել ձեզ, որ Ռեարմենիայում այս տարի մենք մասնագետների համայնք բաժինը ստեղծեցինք, expert community, ինչ է սա իրանից ներկայացնում։ Ձեզանից ցանկացած մեկը, աշխարհի ցանկացած կետում նստած, ցանկացած երկրում ձեր տանը նստած, կարող է գրանցվի այս հարթակում, գրում եք ուղղակի ձեր անուն, ազգանունը, ինչ ոլորտում եք մասնագիտացված, որ ոլորտի նախագծերին եք ուզում օգնել, ու շաբաթական ինչքան ժամ կարող եք տրամադրել։ Սրանից հետո ձեր էքսպերտի քարտը հայտնվում է հարթակի վրա, դիմել կոճակով, ու արդեն ցանկացած նախաձեռնող Հայաստանից, որ ինչ-որ սուր խնդիր է լուծում, կարողանում է այդ ցանկից էքսպերտների ձեզ գտնել ու դիմել։ Դուք համապատասխանաբար դիմումները ստանում եք, որը որ հավանեցիք, հաստատում եք ու սկսում եք իր հետ համագործակցել։ Իհարկե մենք ուրեմն մոդերացիա ենք անում, որպեսզի սպամ չգա ձեզ, այսինքն յուրաքանչյուր էքսպերտին իրան համապատասխան այդ matching-ի խնդիրն ենք էլի լուծում, իրան համապատասխան հարցումները գան, ու հաստատումից հետո ինչա տեղի ունենում, այսինքն այս Հայաստանի հետ կապերը սկսելու, կապը հաստատելու, կարելի ասել առաջին քայլն է, որ դու ըստ էության քո կոմֆորտ զոնայում, հա, նստած ես դու քո տանը, քո գիտելիքներով, որը արդեն ունես, կիսվում ես քեզ հետաքրքրող նախագծի հեղինակների հետ ու քեզ հարմար ժամերին, շաբաթվա ընթացքում մեկը 2 ժամ ունի, մեկը 5 ժամ, այդ ընթացքում կիսվում ես, այսինքն Հայաստանի հետ engage լինելը, կապվելը ու Հայաստանի process-ներում արդյունավետ մասնակցություն ունենալը այսքան հեշտ է արդեն դարել։ Այսինքն վարքյանների գործը ըստ էության ու մի քանի շաբաթվա ընթացքում դու կոնկրետ ազդեցություն ես ունենում ու հաշվետվությունն էլ ի դեպ քո ազդեցության հենց հարթակի վրա տեսնում ես։ Բայց այստեղ մի կարևոր բան եմ ուզում ավելացնել, որ այս դեպքում դուք ծանոթանում ու ընկերանում եք Հայաստանի այն մարդկանց հետ, ովքեր գործանողներն են, ովքեր թևերը կշտել են, տարբեր խնդիրներ, մեկը սոցիալական խնդիր, մեկը կրթական, մեկը առողջապահական, ու սկսել են լուծել այդ խնդիրը։ Ու արդեն դուք ոչ թե Հայաստանը տեսնում եք այն պարափողուզողների պես, հա, այլ իրական Հայաստանն եք տեսնում։ Այն ովքեր որ այսօր Հայաստանը սարքում ու զարգացնում են, իրանց հետ եք շփվում ու ընկերանում, Ժողովուրդ ջան։
Մենք համոզված ենք, որ այս շատ լավ սկիզբ է մեր բոլորի համախմբման իրար հետ գործելու, անպայման առաջարկում եմ բոլորդ, որտեվ չեմ կասկածում, ամեն մեկը ինչ-որ գիտելիք, ինչ-որ փորձ, ինչ-որ կապեր ունեք, որով կուզեք կիսվել Հայաստանում տեղի ունեցող, ուրեմն գործանող, այսինքն Հայաստանում սկսված, ասենց ասեմ, նախաձեռնությունների հետ, դրա համար անպայման գրանցվեք, դուք էլ ձեր ինֆորմացիան տեղ դրեք, ու նաև կարևոր մի հատ նյուանս, որ այս ցանցային համայնքը գործում է ոչ միակողմանի, այսինքն նաև Սփյուռքում, ձեր համայնքում, եթե ինչ-որ խնդիրներ ունեք, որ կուզեք լուծել, նույն ձևով դուք կարող եք որպես նախաձեռնող հանդես գալ։ Ու էլի այս նույն տեխնոլոգիաներն օգտագործելով, հատկապես եթե դուք եք որոշել սոցիալական ձեռնարկատիրությամբ զբաղվել, ինչ-որ մի հատ թիրախ եք վերցրել ու ասենք այդտեղ նախագիծ եք անում, ձեզ թե մասնագետների, թե ֆինանսների մասով օգնություն է պետք, Armenia հարթակում էլի ներկայացնում եք, գտնում եք ձեր համախոհներին ու այդ դեպքում է, որ աշխարհը մենք մեզ փոխելուց, մենք մեր ազգը տրանսֆորմացնելու, հզորացնելուց սկսած գնալու ենք դեպի աշխարհը փոխելուն, ժողովուրդ ջան։ Այսքանն է իմ խոսքը, շնորհակալություն բոլորիդ, այսքան համբերելու լսելու համար։ Շնորհակալ եմ շատ։ Ու ես ուզում եմ նաև մի բան էլ ավելացնել, ես ոնց հասկացա դեռ ժամանակ ունեմ, ես սպասում էի, թե պետքա շատ խոսամ ավելի, քան ժամանակա տրված, բայց մի բանով կուզեմ ավարտել, որ կարևոր է, որ մեզանից ամեն մեկը հասկանա, որ ինքը առաջնորդ է։ Ինչքան ժամանակ կա, ունեմ ինչ-որ րոպե, խաբար չենք, վսյոտքի մի հատ կարևոր բան կա, ասեմ նոր ձեզանից բաժանվեմ, էլի, ուրեմն կա ֆիդայական շարժում ասածը ու կա կանոնավոր բանակ ասածը, սրանք ինչով են իրարից տարբերվում, կանոնավոր բանակում տարբեր պատճառներով այս բանակ ներգրավված մարդիկ են, մի մասը պարտադիր զինծառայության են եկել, իրանց ստիպել են, որ իրանք կան, մի մասը նայոմնիկներ են, վճարովի ասենք զինվորներ են, փող են տվել եկել են, ինչ-որ մասը կամավորականներ են, ու այս կանոնավոր բանակում, երբ որ հանգարց մի քանի գեներալ վերանում է, սպանում են մի քանի գեներալի, հնարավոր է, որ այդ բանակը ցրվի, որտեղ այն մեկին էլ ստիպողը չկա, այն մեկին փող տվողը չկա։ Այս ֆիդայական շարժումը լրիվ ուրիշ էմոցիաներ ու մշակույթ է պարունակում։ Ստեղ դիցուկ ասենք 50 հոգի եկել են, այս 50-ից ամեն մեկը հստակ գիտի ինչի համար է եկել, գիտի վերջնական նպատակը ինքը առաջնորդ է։ Հետևաբար, եթե այս 50-ից 49-ին էլ վերացնես, այն մեկը միևնույնն է շարունակելու է գնալու է իր ճանապարհով մինչև վերջ։ Հիմա դուք պատկերացրեք ցանկացած ոլորտում այդ վերաբերմունքը X քանակի մարդիկ կպած ինչ-որ գործ են ուզում լուծեն ու իրանցից յուրաքանչյուրը մինչև վերջ պատրաստ է գնա, որտեղ հանուն գաղափարի աստեղ, հա, իրանք բացառիկ արդյունք են տալու։ Իհարկե բիզնես աշխարհում մենք այդ տեսնում ենք, ֆիդայական շարժում այդ ստարտափ էկո համակարգն է, ուրեմն կանոնավոր բանակը այդ կորպորատիվ աշխարհն է, ու աշխարհում համար 1 բիզնեսները այդ ստարտափ մշակույթը կորպորատիվ աշխարհ բերած կազմակերպություններն են։ Այն Apple-ի մասին որ խոսում ենք, չէ, $3 տրիլիոն, Facebook, Google, Amazon, սրանք հենց այդ կազմակերպություններն են։ Հիմա մեզ ինչա պետք։ Մեզ պետքա որ մենք հայկական որևէ կառույց, որը որ այս հիբրիդային պատերազմի որևէ դաշտում կռիվ է տալի, համ այդ կորպորատիվ մշակույթի կամ կանոնավոր բանակի կարգ ու կանոնը ուսակ դրականը ունենա, բայց համ էլ իր մեջ այս ֆիդայական շարժման ոգին ունենա։ Այս շատ կարևոր է։ Մեզանից ամեն մեկը կարևոր է որ առաջնորդ լինի, այսինքն ինքնուրույն որոշում կայացնող լինի ու երկրորդ կոմպոնենտը առաջնորդի վերջնական նպատակի համար ամբողջական պատասխանատվություն վերցնի։ Այս էլ է հետաքրքիր բան, մենք ճիշտ ասում ենք շնորհակալություն ժողովուրդ, այս փորձեմ ավարտել, կարևոր մի հատ եմ էլի բան ուզում ես ամեն ինչի պոչին ավելացնեմ, որ մենք դե ճիշտ օրինակ ես խոսում էի, նոր ասում էի մասնագետների համայնք ենք, չէ՞ սարքում, բայց մասնագետը, այդ գիտեք, մարդն է, որը որ մասը գիտի։ Դրա համար իրեն ասում մասնագետ։ Ասենք մի շարք մասնագետներ հավաքվում են, ամեն մեկը մի մասը անում է, ու գործը ստացվում է, բայց հələ ոսկե դարից մենք ունեինք ամբողջագետ գաղափարը, այն որ ամբողջը գիտի։ Այսօրվա լեզվով այդ entrepreneur-ներն են, ձեռներեցներն են, էլի։ Հիմա շատ կարևոր է, որ մեզանից յուրաքանչյուրը ոչ թե մասնագետ իրան դիրքավորի հայկական հարցերում ու ինքը այս մասը գիտի, այս մասի համար է պատասխանատու։ Այն որ դե ես իմ դիզայնը արեցի կամ ես իմ տեքստը գրեցի, ասենք հիմա որ չստացվեց դե ինչ անեմ, դա իմ պատասխանատվությունը չի։ Այլ հակառակ մեզնից ինչքան շատերը այդ ամբողջագիտական սկզբունքով կպնեն գործին։ Էլի դու կարող ես այս մասն անես կամ այն մասը ըստ պահանջի, բայց պատասխանատվություն վերցնես ամբողջի համար, հա, լրիվ ուրիշ արդյունքներ կունենանք։ Ու իմ կոչն ու խնդրանքն է նա, ժողովուրդ ջան, որ մեզանից յուրաքանչյուրը
մեր վերջնական նպատակի համար ամբողջական պատասխանատվություն վերցրած գնանք առաջ։ Ու այսօրվա տեխնոլոգիաներն էլ օգտագործելով, թե սոցձեռներեցության, թե հատկապես այս ցանցային համայնքը մաքսիմալ արդյունավետությամբ ձևավորելու աշխատելու ոնց որ ուղղությամբ հասնենք մեր արդյունքներին։ Իգոր, ժողովուրդ ջան, շնորհակալություն բոլորիդ։ Գեորգ ջան, շնորհակալություն։ Բայց իսկականից քեզ նայելով չես ասում, որ 5 երեխա ունես, մեծնել 21։ Ջահել էներգիա տրանսպորտ, Գեորգ ջան, շնորհակալություն։ Շարունակելով գալիս ենք, հասնենք մի էլի շատ կարևոր արդիական թեմայի՝ կիբեր անվտանգություն։ Մենք ապրում ենք ինտերնետի դարում, որտեղ համ անձնական, համ պետական, համ բիզնեսի ոլորտում կիբեր անվտանգությունը շատ կարևոր է եւ այս թեմայի շուրջ խոսելու համար ես ուզում եմ բեմ հրավիրել մեծ սիրով Cyber Hub AM համահիմնադիր Սամվել Մարտիրոսյանին ու միև սիրով կխնդրեմ գա բեմ, համեցեք։ Արև ձեզ, ես Սամվելն եմ, կազմակերպիչները ասեցին մի կես րոպե ինձ ներկայացնեմ, շատ երկար չեմ ուզում խոսել, իր մասին իսկապես ես զբաղվում եմ ընդհանուր առմամբ տեղեկատվական անվտանգությունով, ինչպես տեխնիկական, այնպես էլ ավելի բովանդակային, ու հենց դրա մասին կխոսենք, ավելի հիբրիդային, այսպես միասնական բանի շուրջ եւ ես մեկ կիբեր անվտանգության կազմակերպության Cyber Hub-ի համահիմնադիրն եմ, մեկ ուրիշ կազմակերպություն, որը մի քիչ այսպես հայերենով կարող եմ մազալու, անունը Զան, որը զբաղվում ես ձենս ոնց որ գնում գալիս է, հա, դա ես մի քիչ բարձր կխոսեմ։ Ինչևէ, ես ուզում եի խոսել ոչ թե կոնկրետ կիբեր անվտանգության մասին կամ տեղեկատվական անվտանգության մասին, այլ ավելի լայն մի երևույթի մասին, որը հիմա ավելի շուտ հիբրիդային, խոսքը գնում է այն երևույթի մասին, երբ տարբեր տիպի վտանգները շղթագործում են և դարձնում են շատ ավելի վտանգավոր ազդեցությունը, որովհետև հաճախ նույնիսկ վտանգը կարող է ներկայանալ լրիվ ուրիշի դրոշի տակ, ունենա շատ ավելի ծածուկ չերևացող ազդեցություն, որը կարող է բացահայտվել շատ ավելի ուշ եւ այլն։ Այսօր ես չպետք է ձեզ ասեմ Հայաստանը ինչ վտանգավոր իրավիճակում է գտնվում, Հայաստանի Հանրապետությունն ու Արցախը միասին եւ հանդիսանում իրար, այնպես չի, որ միայն Հայաստանի Հանրապետությունն է վտանգի տակ, այլ կամայական մարդ, որը հայ է, իրեն հայ է համարում, կամ նույնիսկ հայ ընկեր ունի ու այդ ընկերոջը օժանդակում է, նույնիսկ նման մարդիկ են այսօր թիրախավորվում։ Հասկանալի է, որ երբ որ խոսում ենք վտանգների մասին, առաջինը գալիս է մտքով Ադրբեջանը, իսկ Ադրբեջանը այսօր չի աշխատում մենակ, դա նաև Թուրքիան է, մենք այսօր պետք է դիտարկենք որպես միասնական մի վտանգ, որը մեր դեմ աշխատում է եւ այդ առումով Թուրքիան Ադրբեջանի համար շատ օգտակար է, որովհետեւ երևի թե ամենահմուտ երկրներից է հենց հիբրիդային պատերազմներ վարելու տեսանկյունից Թուրքիան։ Դուք մի քիչ շատ երիտասարդ եք, բայց կարող է հիշեք Թուրքիայի Էրդողանը վախտին ուներ տենց մի խորհրդական Դավութօղլու, որը հետո դարձավ արտգործնախարար, հիմա ողերին թշնամին է Էրդողանի, բայց սկզբից իրենց գաղափարախոսությունը կոչվում էր զրո խնդիր հարևանների հետ, բայց փաստացի այսօր Թուրքիայի քաղաքականությունը եթե նկարագրենք, կարող ենք ասել հիբրիդային պատերազմ
Թուրքիան իրականացնում է հիբրիդային գործողություններ Լիբիայում, Եգիպտոսում, Սիրիայում, Իրանի դեմ, ինչ որ հարց Հարգելի կազմակերպիչներ, մյուս միկրոֆոնը, այս մեկը ինչ-որ հիվանդ է, պարբերաբար ուշադրվում է։ Հո, հենց հիբրիդային խոսամ, երկու միկրոֆոնով։ Հա, Թուրքիան, այսպես կարելի է շարունակել, Կիպրոս, արաբական երկրների դեմ, ես Հայաստանը ու Արցախը էլ չեմ ասում։ Էլից իսկ սենց, շատ լավ է, քիչ-քիչ, մինչև ավարտը կսկսեք նորմալ լսել։ Ինչև է, երբ որ մենք խոսում ենք հիբրիդային պատերազմի մասին, խոսքը գնում է կոմպլեքս հարձակումների մասին, որից մեջ մտնում են մեդիա ոլորտը, կիբեր հարձակումները, երբ որ այս բոլորը իրար հետ համաձուլված են օգտագործվում և դրան միանում է քարոզչությունը, հոգեբանական գործողությունները և այլն։ Եվ մենք այսօր կարող ենք տեսնել, որ Հայաստանի դեմ օգտագործում են շատ բազմաթիվ տարբեր գործիքներ, շատ հաճախ այդ գործիքների մասին մենք շատ ուշ ենք նույնիսկ իմանում։ Օրինակ, արդեն համարյա 1 տարի է իմ կազմակերպությունը Cyber Hub-ը ներգրաված է շատ խոշոր միջազգային հետաքննության մեջ, որի ընթացքում մենք բացահայտել ենք բազմաթիվ հարձակումներ հայերի դեմ, խոսքը գնում է բարձրաստիճան պաշտոնյաների մասին, զինվորականների եւ այլն, որոնք եղել են պատերազմի ժամանակ եւ հետո եւ ընթանում են առ այսօր եւ խոսքը գնում է իսրայելական արտադրության այդպես կոչված Pegasus լրտեսական ծրագրի մասին, որը Ադրբեջանի կողմից կիրառվել է եւ շարունակում է կիրառվել հայկական թիրախների դեմ։ Խոսքը գնում է ինչպես լրագրողների, այնպես էլ նաեւ ընդդիմադիր գործիչների, բայց նաեւ ինչպես հասկանում եք, հիմնական թիրախները պետական գործիչներն են եւ նոր հիմա մենք բացահայտում ենք, որ 2020 թվականին հոկտեմբեր-նոյեմբերին զանգվածային այդ գործիքները կիրառվել են, գաղտնալսվել են հեռախոսները, փաստացի այսօր կարող ենք հետին թվով ու արդեն եղած տեղեկատվությունը ստանալով հասկանալ, որ Ադրբեջանը ունեցել է ամենօրյա տեղեկատվություն գրեթե ամեն ինչի մասին, ինչ կատարվել է կառավարությունում եւ բանակում։ Որովհետեւ լայնածավալ տիրապետել են հեռախոսների վրայի տեղեկատվությանը, օգտագործելով այդ գործիքները։ Հետո բնականաբար այդ ամեն ինչը օգտագործվել է արդեն ուրիշ ուղղություններով, բայց սա ձեզ օրինակ, որ մենք շատ ուշացում ենք իմանում այս ամենի մասին։ Իհարկե, ինչ-որ բաներ այն ժամանակ էլ արդեն հայտնի էին, բայց ծավալները նոր են սկսում հասկանալ։ Եվ պարզ է, որ շատ հաճախ նույն հակերային գործողությունները կատարողները աշխատում են միասին քարոզչությունով եւ հոգեբանական գործողություններով զբաղվողների հետ։ Օրինակ, մինչև հիմա կան մարդիկ, որոնք չեն հասկանում, որ եթե դու ապրում ես Հայաստանում, Արցախում եւ օրինակ օգտվում ես սոցիալական ցանցերից, քո Facebook-ի օրինակ պրոֆիլի անվտանգությունը դա մենակ քո խնդիրը չի։ Որովհետեւ օրերից մի օր եթե քեզ կոտրում են, հետո քո պրոֆիլի միջոցով, քո անունից սկսում են քո ընկերներին օրինակ վիրուսներ ուղարկել կամ սկսում են կեղծ տեղեկատվություն տարածել, որպեսզի խուճապ տարածել, դա դառնում է արդեն հանրային խնդիր։ Ու սա իսկապես պրոբլեմ է, որ մարդիկ չեն հասկանում, որ եթե դու գտնվում ես պատերազմի մեջ, հենց հիբրիդային պատերազմի մեջ, ամեն մեկը կարող է դառնալ վտանգ բոլորի համար։ Եվ այն, որ դու ինչ-որ ամեն օր քո կերած
ճաշն ես նկարում, հարիսան ու խաշը, որը հեչ գեղեցիկ չի ստացվում Instagram-ում, բայց մեկը ամեն օր նկարում են, տեղադրում են ու փնթի են վերաբերվում այդ իրենց պրոֆիլին, այդ պրոֆիլը կոտրվում է, հետո օրինակ ինչ-որ սիրուն աղջիկա, հետո այդ սիրուն աղջիկա պրոֆիլի միջոցով կապնվում են զինվորականի հետ, դուք հասկանում եք, չէ՞ որ սա իրական դեպքեր են, հա, այսինքն ինչ-որ սիրուն աղջիկա պրոֆիլի միջոցով զինվորականի հետ խոսում են, հետո հասցնում են իրավիճակի, երբ որ իրան արդեն սկսում են օգտագործել որպես գործակալ։ Ու հետո արի ու այդ սիրուն աղջկան, որը անդադ իր կերած բողկերն ու հարիսաներ նկարում, բացատրի, որ ինքն է մեղավոր նաև, որ ուշադիր չի եղել ու իր պրոֆիլը օգտագործվել է փաստացի իր երկրի դեմ։ Ինքը այդ կապը չի հասկանում, իսկ նրանք, ով այդ հարցակում անում են, շատ լավ հասկանում են, որ հենց պետք է օգտագործել այդ թույլ կետերը։ Իսկ տվյալ դեպքում հենց հիբրիդային պատերազմում թույլ կետը ամեն մեկս ենք։ Ամեն անգամ, երբ որ օրինակ մենք զգացմունքային ենք ընկալում տեղեկատվություն, ինչ որ մի բան գրած տեսնում ենք, չենք էլ նայում ով էր գրել, ինչ էր գրել, տեսնում ենք, միանգամից սկսում ենք տարածել, share անել, TikTok-ում մի հատ էլ ապարել է դրա մասին եւ այլն։ Մենք լավ չենք գիտակցում, որ շատ հաճախ դառնում ենք ուղղակի գործիք ինչ որ լուրջ մարդկանց կողմից իրականացվող լուրջ գործողությունների շղթային։ Եվ իհարկե հիբրիդային պատերազմները շատ բարդ երևույթ են, շատ լուրջ, հենց այդ պատճառով օրինակ ընդհանրենք Ռուսաստանում, Ուկրաինայում, ՆԱՏՕ-ում, Եվրամիությունում հիմա ձևավորվում են հենց նման կենտրոններ հիբրիդային պատերազմի դեմ եւ նաեւ հարցակողական կենտրոններ, որովհետեւ հիբրիդային պատերազմի դեմ հնարավոր չի մի կառույցով գործել։ Շատ հաճախ դու պետք է կարողանաս մի քանի կառույց իրար հետ ներգրավել եւ նաեւ կարողանաս պետություն մասնավորատված, պետություն հասարակություն կապը հաստատել, որովհետեւ հենց ամբողջ իմաստը նման հարձակումների նրանում է, որ հստակ շփման գիծ չկա, ֆրոնտ չկա, պարզ չի որտեղից է հարվածը գալիս, կարող է այստեղից գա, այն կողմից դուրս գա եւ այլն։ Եվ իհարկե այստեղ պետության դերը շատ մեծ է, բայց մենք պետության մասին հիմա չենք խոսի, որովհետեւ պետությունը մենք չենք, բայց մենք էլի մեծ ենք, որովհետեւ մենք էլ Գևորգի ասած ցանցային համայնք ենք։ Հիմա դուք ուզում եք տենց ընդունել թե չի, բայց այդպես է, մենք ուզենք թե չուզենք համայնք ենք, ուղղակի մենք այդ համայնքի հնարավորությունները շատ հաճախ չենք օգտագործում։ Տեսեք նույն հիբրիդային հարձակումների ժամանակ թշնամին ինչից է օգտվում, նրանից, որ շատ հաճախ մենք գրագետ չենք։ Այսինքն եթե մարդ ջանք գործադրի, մեծագրագետ դառնա, փաստերը ստուգի, ամեն նորություն միանգամից չվերցնի ու տարածի, այլ մի հատ փորձի ստուգի եւ այլն, ինքը շատ լուրջ կանխարգելիչ բան կդառնա։ Եթե կարելի ասել, կարող ենք ասել, որ ինչ որ մարդիկ կարող են դառնալ հասարակության իմունիտետը նման գործողությունների դեմ։ Բայց հարցը նրանում է, որ ամեն մեկը մենակ իր վրա չպետք է աշխատի, պետք է փորձել ամեն մեկը լավ առումով վարակի մյուսներին, այսինքն մենք պետք է փորձենք այդ ամեն ինչը դարձնել ավելի լայնածավալ, որովհետև մենք կարող է շատ մեծագրագետ լինենք, բոլոր փաստերը ստուգենք եւ այլն, բայց մեր սեփական մայրիկը կամ հայրիկը, գիտեք ոնց է լինում, մեկ էլ մտնում ես Facebook ու տեսնում ես նենց մի բան է share արել, որ վազում ես գորալով, ասում ես շուտ ջնջի, հետո կբացատրեմ ինչա պետք ջնջել։ Ու տենց պրոբլեմները ինձ թվում է բոլորդ էլ ծանոթ են ու մենք հաճախ չենք պատկերացնում, շատ կարևոր է, որպեսզի մենք մենակ մեր վրա չաշխատենք, այլ նաև մեր շրջապատի։ Ու նաև շատ հաճախ մենք չենք գիտակցում, որ ինչ-որ խնդիրներ կան, որ մենք կարող ենք լուծել։ Օրինակ, ամենապրիմիտիվ օրինակը բերեմ։ Երբ որ ինչ-որ հիմա Google-ում եք, առաջինը ինչն է գալի, պարզա Վիկիպեդիայից հոդված, չէ՞։ Հն կարող է երկրորդը գա, բայց Վիկիպեդիան բացում ես ու մեջը կարող է շատ
սխալ բան գրած լինի, չէ՞։ Հաճախ լինում կարծում եմ։ Հատկապես երբ որ վերաբերում է Հայաստանին, Արցախյան խնդրին ու հազարու մի ուրիշ հարցեր։ Եվ ինչա սովորաբար լինում։ Սովորաբար մարդ բացում է Վիկիպեդիան, տեսնում է սխալ գրած, նյարդայնանում է, մի հատ էլ Facebook-ում գրում է ինչու չեն հետևում Վիկիպեդիային, մի երկու հոգու էլ թեգ անում, օրինակ ինչ որ բնապահպանության նախարարությանն է թեգ անում, անկապել այնքան որ ինչ որ մեկի վրա բան անել։ Ինչը թեգլնում է, թեգում է ու ջղայնանում է, բայց իրականում եթե խորանանք ու շատերը չգիտես ինչու, բայց մարդիկ սովորաբար չեն խորանում, իսկ եթե խորանում ես, դու իմանում ես, որ Վիկիպեդիան բաց համայնք է, որ Վիկիպեդիան կամայական մարդ կարող է մտնել, խմբագրել, իհարկե պետք է մի քիչ սովորել, պետք է մի քիչ մտնել այնտեղ շփվել, բայց հաստատ այդ շփումը ավելի հետաքրքիր կարող է լինել, քան TikTok-ի լայվերի տակ իրար հետ միս ուտելը իրար, ու ավելի քիչ էներգատար է, ասեմ ձեզ հաստատ, ավելի թարմ կմնաք Վիկիպեդիայում շփումներից հետ։ Ու կարելի է փորձել այնտեղ այն ինչ որ ձեր դուրը չէր գալիս, ինքնուրույն շտկել։ Մի քիչ իհարկե իդեալական տարբերակ եմ ասում, որ ասում են սֆերիկ ձին վակուումի մեջ է մի քիչ, բայց ամեն դեպքում Վիկիպեդիայում կարելի է, եթե դուք չեք կարողանում, կարելի է ընկերներին ներգրավել, կարելի է մի 10 հոգով հավաքվել եւ այլն, եւ փորձել ինչ որ բաներ այնտեղ ուղղել։ Որովհետև թշնամին Վիկիպեդիայի վրա կոնկրետ աշխատում է։ Կան մարդիկ, որոնք հայտնի չեն, օրինակ Վիկիպեդիայում աշխատող, որոնց ես հետևում եմ արդեն մի 15 տարի, այսինքն իրանք 15 տարի առնվազն այնտեղ նստած են, ամեն օր զբաղված են հակահայկական խմբագրումներով Վիկիպեդիայում։ Հիմա այստեղ դուք կարող եք ասել, հա, իրանց պետությունը փող է տալիս, իրանք դա անում են, հետո ինչ, դուք էլ առանց փող արեք։ Իրանց մոտ էլ էդ թերություն է իմիջայլոց, եթե փողով են անում, շատ հաճախ այդքան հավեսով չեն անում։ Ամեն դեպքում կան ուղղություններ, որտեղ այս հիբրիդային պատերազմի ժամանակ մենք կարող ենք ինքնուրույն գործել, չսպասել, որ բնապահպանության նախարարությունը կզբաղվի այդ հարցերով, կամ կադաստրի կոմիտեն, այլ հենց ձևավորելով համայնքներ, փորձել այդ ամեն ինչի դեմ աշխատել։ Ես մի ուրիշ մի քիչ ավելի բարդ օրինակ բերեմ։ Տեսեք, օրինակ Ադրբեջանը շատ հաճախ ոչ միայն փող է տալիս, որ իրենց մասին լավ բան գրեն, կամ վարձում է ինչ-որ քաղաքագետների, օրինակ Շուշիում տենց մեդիա ֆորում էր, տեսեք։ Ինչ է դա արվում, որպեսզի Արցախը փորձեն էլի ֆիքսել, որ Ադրբեջանի մասը, որ այնտեղ ա եղել մեդիա ֆորումը, որպեսզի նաև սպիտակեցնեն Ալիևի ռեժիմը, որովհետև ցույց են տալիս, որ աշխարհից եկել են լրագրողներ, որտեղից ասես։ Ու այնտեղ օրինակ տեսնում են ինչ-որ վրացիք են գալիս։ Պարզա որ եթե գալիս է ինչ-որ Ուրուգվայից մեկը, ինքը կարող է նույնիսկ չխորանա էլ։ Ուրուգվայը լավ օրինակ չբերեցի, այնտեղ հայ համայնքը գոնե կարող է այդ մարդու բացատրի, բայց կան երկրներ, որտեղ հայեր չկան ու այնտեղից ինչ որ ասում են ձեզ կվճարենք, լավ հյուրանոցում կմնաք, մարդիկ գալիս են։ Բայց երբ որ Վրաստանից է գալիս, մարդ ինքը լավ հասկանում է ուր է գալիս ու լավ հասկանում է ինչ է անում, հա, որ ինքը դրանով սպիտակեցնում է, լվանում է ռեպուտացիան Ալիևի ռեժիմի։ Բայց հաճախ նաև իրենք կարող են փող տալ ուղղակի ոչ թե որ գրեն, այլ որ չգրեն։ Օրինակ նույն 20 թվականի պատերազմի ժամանակ երկրորդ փուլում պատերազմի հիմնականում Ադրբեջանն ու Թուրքիան ամեն ինչ անում են, որ պատերազմի ժամանակ ուղղակի չգրեն, որ ինքը ուղղակի դուրս գա լահոսից, ոչ թե գրեն, որ Ադրբեջանի լավն ամենք պատի եւ այլն, այլ ուղղակի որովհետեւ իրանք լավ հասկանում էին, որ եթե ինչ-որ մի մասին չի գրվում, այդ լռության քողի տակ կարելի է ինչ ուզես անել։ Նույնն էլ նույնն է, օրինակ Արցախի շրջափակման շուրջը, հա։ Ու պրիմիտիվ օրինակ բերեմ, Ադրբեջանի նավթամթերքի
մոտ 50%-ը գնում է մի երկիր։ Դա Իտալիան է։ Ու դա հասկանում եք, չէ՞, որ դա բերում է նրան, որ իտալական վերնախավը ուղղակի ցկտում է ոչ մի ձևով չերևալ այս թեմայի մեջ։ Դուք չեք գտնի հենց ֆրանսիական հայտարարություններ են լինում, то есть գերմանացիական հայտարարությունները, իտալացիներին չեք լսի, որովհետև իրենք կոնկրետ այդ նավթի վրա նստած են։ Հիմա արդյոք դա նշանակում է, որ մենք այստեղ ելք չունենք։ Չէ, իհարկե, որովհետև մենք պետք է նաև հասկանանք, որ Իտալիայում բացի կառավարությունից կա նաև ժողովուրդ։ Այդ ժողովուրդը չգիտի այս ամեն ինչի մասին, բայց վերջը այնտեղ կա իտալական համայնք։ Այդ համայնքում կա լիքը մարդ, որ ունի լիքը ընկեր։ Եթե այդ ամեն ինչը կազմակերպված, լավ աղմուկ անել, կարելի է հասնել նրան, որ իտալացի ժողովուրդը, իսկ իտալացի ժողովուրդը շատ ակտիվ է այդ առումով, այնց քաղաքականացված ժողովուրդ է։ Դա երկիր է, որտեղ պարբերաբար օրինակ սոցիալիստները տենց լավ աղմուկով գալիս հաղթում են, դառնում են կառավարության գլխին։ Մյուս կողմից էլ կարող է Բերլուսկոնի նման մեկը գա, այնց որ շատ խառը երկիր է, բայց այդ խառը լավ է մեր համար։ Ու կարելի է հասնել նրան, որ հասարակությունը կկանգնի ու կասի այ կառավարությունը, ես ինչ ես անում, հա? Ինչու օրինակ ձեն չես անում, որ սենց բան է կատարվում։ Ինչու մենք չգիտենք, որ Արցախում շրջափակումը իսկ կարող է նրանից է, որ դու նավթից փող ունես եւ այլն։ Բայց փաստացի մենք դեռ որ օրինակ Իտալիայում ունենք տենց քար լռություն։ Ընդ որում Իտալիայում մենք ունենք ուրիշ արգումենտներ, հա, օրինակ քրիստոնեական, այսպես ծայրահեղական բառ չեմ ասում, բայց քրիստոնեական այսպես շատ զորով ժողովուրդ կա, որոնց նույնպես կարելի է օգտագործել։ Հեչ անպայման չի բոլոր ամբողջ աշխարհին դիմել նույն լեզվով։ Վերջը ամեն մեկին կարելի է հնարավոր չէ էստոնացուն ու Սաուդյան Արաբիայի բնակչին նույն ձևի նույն կոչերով հասցնել նրան, որ ինքը մեր վրա ուշադրություն դարձնի։ Դրանք ոչ թե տարբեր ժողովուրդներ են, տարբեր մոլորակներ են։ Այդ ամեն մոլորակները պետք է առանձին կարողանաս խոսալ։ Եվ էլի մենք որպես ցանցային համայնք այդ գործիքները ունենք։ Նույն ձևի օրինակ երբ որ ինչ-որ մի լրագրող փող է առնում ու ինչ-որ բան է գրում։ Ինքը այդ փողը այնքան է առնում, որ հանգիստ գրի, բայց եթե դուք իր կյանքը ուտեք, ամեն իր թվիտի տակ սենց ուղղակի այնքան լցնեք, որ ինքը ամաչի տուն գնա։ Իհարկե կան, որոնք չեն ամաչի երբեք, այդ էլ թող մինչև չմեռնեն, չեն ուղղվի, բայց կան մարդիկ, որոնք այնքան փող չեն վերցնում, որ հետո հանգիստ չապրեն։ Դրա համար նույնպես հնարավոր է համայնքով օրինակ նվազեցնել քանակը վճարված հոդվածների։ Պարզապես զրոյացնել հնարավոր չի, որովհետև կան մարդիկ, որոնք ուղղակի ապրում են որպես վճարվող լրագրող կամ վճարվող փորձագետ։ Գիտեք, մարդ կա, որ ցենց ակնոցներ ունի, սիրուն փորձագետ է կոչվում, կամայական թեմա, իրանք կանչում են, ուզում է ինչ-որ հանքարդյունաբերությունից մինչև բալետի խնդիրները Հայաստանում, ինքը կարող է բոլոր թեմաներով խոսի, որովհետև պատրաստ է գումար վերցնել։ Հիմա այդ մարդկանց դեմ ոչինչ չեն կարող անել, ոնց որ ռուսներն են ասում, ինչ-որ մարդկանց մենակ գերեզմանը կուղղի, բայց փաստ է, որ հնարավոր է ազդեցություն ունենալ ընդհանուր ոլորտի վրա, ընդհանուր տեղեկատվական հոսքերի վրա, չսպասելով, որ ինչ-որ կադաստրի կոմիտե կամ ջերմող գույողին կզբաղվեն այդ հարցերով։ Այնպես որ հիբրիդային պատերազմները վտանգավոր են, որովհետև իրանք սենց լղոզված են, իրանք բազմաուղղություն են, բայց նույն ձևով իրանք նաև մեզ են տալիս հնարավորություն այդտենց բազմակողմանի ներազդեցություն ունենալ և թույլ չտալ, որպեսզի թշնամին տրնգի բարի մեր գլխին, որը մենք հիմա փաստացի շատ հաճախ թույլ տալիս ենք, ու երևի բոլորիս էլ դուրը չի գալիս։ Ես սրանով ավարտեմ, ձեզ շնորհակալություն, որ այսքան դիմացաք, ու Վահան թղթերը կբերեմ կտան։ Շնորհակալություն։
Շատ շնորհակալություն, եկեք մի հատ էլ ծափարենք, իսկապես շատ հետաքրքիր եւ հրատապ հարցեր են։ Ո՞նց եք։ Ստեղ հիմա հոգևոր սնունդ է, էլի գնում սովածներին ասեմ, բայց ես ձեզ վստահեցնում եմ, այդ կազմակերպիչներս այդ հարցն էլ մտածել, մի քիչ էլ զինվեք համբերությամբ։ Մեզ մնացել է եւս մեկ բանախոս, որը ժամանել է Միացյալ Նահանգներից եւ էլի իսկապես, ինչպես բոլոր թեմաները, որոնք այսօր արծարծվեցին, սա էլ շատ կարեւոր եւ արդիական թեմա է։ Միջազգային փաստաբան Գառնիկ Քերքոնյանը Հայաստանի ժամանելի Միացյալ Նահանգներից, ինչպես ասացի, եւ նա այսօր ձեզ հետ կխոսի հայկական շահերի պաշտպանության խնդիրների շուրջ։ Խնդրում եմ նրան ջերմ դիմավորել։ Some of what I'm going to talk about today is going to be difficult to hear. Some of it is going to be difficult to digest. And some of it may even be difficult to believe. But if there's one thing I can assure each of you, is that everything we're going to speak about today is true. It's painfully true, and it's disgustingly true. I'm Karnik Kirkonian. I'm an international lawyer with degrees from Harvard University, the University of Chicago, and Cambridge University, England. I studied and now practice in the fields of international law, self-determination, and human rights, and I bring cases throughout the world in world courts involving human rights. I'm here to tell you that everything is not okay. Things are not okay at all. This is unquestionably one of the most dire moments in recent Armenian history. It's a moment of existential threat, of torment and trauma, of injustice and indignity. It's a moment that delivers us back to a collective memory of unresolved injustice, and at the same time pushes us forward into a sea of ominous uncertainty. And the human depravity, the depravity along the way is cemented. It's cemented in my mind, and I know it's cemented in many of your minds too. It should be. The images of an old Armenian man struggling on his back in the grass and the weeds as his head is being sawed off with a serrated-edged military dagger. Armenian captives crawling on their hands and knees, being prodded like animals by Azerbaijani soldiers with metal pipes. A stamp issued by an actual government depicting an exterminator in a hazmat suit cleansing Nagorno-Karabakh of Armenians. A military trophy park showcasing the helmets of fallen Armenian soldiers in a park in Baku. Gruesome and bloody mannequins of Armenians displayed openly for Azerbaijani children to mock and degrade. The president of a state in this century, a century after the genocide, referring to Armenians, to all of us, as dogs. This is not never again. This is not never again at all. Armenian POWs bound and brought to their knees, and Azerbaijani soldiers in a sickened euphoria, unloading bullet after bullet after bullet after bullet in the heads and backs of young Armenian boys, teenagers,
barely in their 20s. Then actually circulating the video on social media. What is that? A victory lap? And it doesn't stop. Her body was mutilated. Turkish words chiseled into her bare chest. Her eyes gouged out. Stones jammed into her eye sockets in their place. Her fingers chopped off and shoved into her mouth. A young Armenian mother, not much older than many of you here. Integration as a solution to the Artsakh question. You know, it shocks me when policymakers and think tanks in Europe and Washington, and even some in Yerevan, suggest that the best outcome for Nagorno-Karabakh would be some sort of protected status within Azerbaijan. Really? Placing Armenians under the control and authority of Azerbaijan right at the time when Genocide Watch has raised the genocide threat level facing Artsakh to levels 9 and 10, when the Lemkin Institute for Genocide Prevention has warned us that Azerbaijan's actions, and I'm quoting here, are part of a larger genocidal pattern demonstrating Azerbaijan's Armenophobia and genocidal intent aimed at the eradication of Armenia, Artsakh, and the Armenians. In this documented reality, the solution being pandered by sophisticated parties is actually placing Artsakh Armenians within Azerbaijan. That's a workable solution for the fate of actual human beings. Integration, when 120,000 Armenians remain under total blockade in Azerbaijan, now for more than 7 months. Integration, when Azerbaijan is seeking to completely isolate, encircle, and starve actual human beings. That we even allow this narrative is appalling. The world would never, ever imagine subjecting a population of 120,000 Jews to the authority of a rabid Nazi regime, or any Nazi regime for that matter. Let's give it another try? That would not only be an utterly ridiculous proposition, it would be patently inhumane, intellectually vapid, morally bankrupt, and illegal. And it's disgusting to even imagine. The same is true here. Then why doesn't the world see it this way? What have we missed? How have we allowed this narrative of integration, this idea that Artsakh Armenians can somehow just be part of Azerbaijan as a minority with security guarantees? How have we allowed that to even be entertained? How did this integration narrative grab hold while the narrative of Artsakh self-determination has been neglected as, unrealistic, the talk of nationalists? How in the world did we get here? I don't believe that it's about might makes right, that if you have the muscle, then you get to make the choices. The world's not that simple. That's like saying that, suffering a heart attack is only about genetics, that, nothing else plays a role. And we know that's not true. Well, it turns out that storytelling is part of the problem. In the international world order, states set policies, define state interests, and seek outcomes based on narratives. Narratives, you've heard the word, stories of how they want to see the world. And you know these stories. There's stories of democracy, of freedom, free trade, development, and other themes. Those are the good stories. But then there's also the narratives that Western states fight against. And you've heard of these too. Dictatorship, authoritarianism, fascism, hatred, discrimination.
So the way we tell our story, the language we use to tell our story matters. And it turns out it matters a whole lot. You see, the stories that we tell each other, that we tell others, that we even tell ourselves, shape the thinking of interest groups, think tanks, capitals, and they're part of conversations around negotiation tables, and even the kitchens and living rooms of world leaders. And it turns out that how you tell the story really matters, sometimes more than the story itself. And in the games played in the world order among states in war and peace, international law is one of those storytelling tools. It's one of the ways that states set their narratives in the global world order. It's how states tell other states of how they want the world to look, what it should look like, and what it should not look like. And here's the thing, if we don't tell our story the right way, the world is going to tell the story for us. And that is exactly what is happening right now. You see, today, the United States and Europe openly pressure Yerevan to accept Artsakh as part of Azerbaijan. Don't worry, they tell Yerevan, don't worry. We'll make sure that the Artsakh Armenians have security guarantees, perhaps even a protected status within Azerbaijan. I want to tell you that this is a colossal sham. The West is intentionally pushing a false narrative. It's a lie, and the West knows it. You see, in order to placate Azerbaijan, Europe and the US have purposely turned the law of self-determination flat on its head. What the West is doing regarding the Artsakh narrative is insulting, and it's treacherous. And if it's allowed to continue, humans will suffer the unspeakable and people will die. I want to explain this, what I mean, because it's really important. You see, self-determination today, the law of self-determination, comes in two accepted variants. Internal self-determination, this idea of a protected status within a state, and external self-determination, an independent status, outside, separate from a state. And the rule as to which one applies, internal or external, has become established in the 3 decades since Artsakh's declaration of independence from the Soviet Union in 1991. This idea of internal self-determination is best exemplified by the case of Quebec. I'm sure there are some Canadian Armenians here. As many of you know, Quebec exercised its right to self-determination and sought to secede. It wanted to leave Canada in the mid-1990s. Quebec wanted to be independent of Canada, noting its distinct French heritage, its French language, its unique culture, its religious and historical ties to France. It was culturally, linguistically, and historically different than the rest of Canada. Quebec wanted to be independent. Now, what's absolutely important to remember is that when Quebec exercised its right to self-determination, the Canadian Army was not assembled at the gates of Montreal with weapons, tanks, and soldiers clamoring to exterminate the Quebecois or force them into the Atlantic Ocean. In fact, at no point during the Quebec secessionist movement did the Canadian government seek to exterminate the people of Quebec, to destroy their churches, to scrape away the French language from their buildings, or to chase the Quebecois out of Quebec like dogs. That never happened. Remember this. When the case of Quebec's secession, independence, reached the Canadian Supreme Court, the outcome was clear. Quebec did not have the right to secede from Canada. In other words, it did not have the right to external self-determination. The Canadian Supreme Court specifically held that the need to protect Quebec's cultural, linguistic, and religious character
could be realized through internal self-determination, a protected status within Canada. The court explained that Canadian democratic and constitutional principles would guarantee that internal self-determination in the Canadian context would not open the door to ethnic cleansing or the genocide of the Québécois. The context here, of course, is profoundly different. Azerbaijan has already engaged and is actively engaged right now in ethnic cleansing of the Artsakh Armenians. The blockade itself is evidence of that campaign. The Azerbaijani president, parliamentarians, many cultural figures openly espouse hatred, dehumanization, removal, and extermination of the Artsakh Armenians. Armenophobia has been intentionally and strategically institutionalized within Azerbaijani society. And the backstory is unavoidable too. Azerbaijan has already ethnically cleansed Armenians from every city that has fallen under its authority and control. There are no more Armenians in Baku, Sumgait, Kirovabad, Nakhichevan. And since 2020, there are none in Shushi and Hadrut either. And there's more. Azerbaijan even labors to cleanse the land itself, the land of evidence of Armenians, destroying Armenian churches, unearthing entire Armenian cemeteries, scraping away ancient Armenian biblical inscriptions, and claiming that the Armenian churches are actually, well, Albanian churches. Just a few months ago, the Azerbaijani ambassador actually told the United Nations Security Council that the word Nagorno-Karabakh doesn't exist anymore. Aliyev says the same thing every moment he gets. Now, imagine for a moment the Canadian ambassador telling the United Nations Security Council that the word Quebec doesn't exist anymore. Imagine Justin Trudeau, the Canadian Prime Minister, saying that the word Quebec is not a word, doesn't exist. You see, this Quebec model, a protected status within another state, may work in Canada, but it doesn't fit the facts here. Azerbaijan is not Canada. Azerbaijan right now is holding Artsakh Armenians, women, children, the disabled, the elderly, hostage in a total blockade that is targeting and starving actual human beings in complete isolation and in utter darkness. What comes next has played out like clockwork. From the Armenian genocide to the Holocaust, from the Rohingyas to Darfur, from Cambodia to Kosovo. And this is where international law gets interesting. It turns out that in the face of ethnic cleansing and the risk of genocide, which is clearly what we have here, it's external self-determination that is legally required. External self-determination in the face of ethnic cleansing and genocide is the Kosovo variant. It's what the West, led by the United States and NATO, demanded in the Kosovo crisis. The recognition of Kosovo's right to self-determination and independence outside of Serbia. They said it was necessary. The West said it was necessary to prevent ethnic cleansing and genocide. The case went to the International Court of Justice, and the court rendered a decision that underpinned the recognition of Kosovo's independent statehood outside of Serbia. And in that case, the court actually identified what triggers external self-determination. The court held, and I'm going to quote again, the international law of self-determination has developed in such a way as to create a right of independence for peoples subject to alien subjugation, domination, and exploitation. The ICJ, the World Court, recognized that external self-determination is appropriate when a people faces subjugation, domination,
and exploitation. And this makes sense. When a people faces ethnic cleansing and genocide, the legal solution cannot be to push those people into the authority and control of the state that is seeking to exterminate them. That would be absurd. Now fast forward to Azerbaijan's blockade of that not too distant mountain road. There's no question in anybody's mind that the Artsakh Armenians stand today before a cliff of death or displacement. Under international law, and the West knows this is precisely where external self-determination is triggered. International law provides external self-determination as a final stopgap measure to prevent ethnic cleansing and genocide, to prevent mass death and displacement. External self-determination here is the only proper step. Anything else is just empty semantics, uninformed naivete, or really just the green lighting of ethnic cleansing and extermination of our people. Again, narratives matter. Stories matter. They are powerful. But when we let others tell our story, they are dangerous. They are disgustingly deadly. We must tell our own stories. We know the truth. We know our truth. We know our truth better than anyone else. We know that there are no security guarantees or any protected status that will prevent ethnic cleansing and genocide of the Artsakh Armenians. We know that. Let's not fool ourselves. There's no such thing as integration in this context without extermination. So getting that self-determination story right and insisting upon it will help pave the way toward genuine security and peace in a manner consistent with the ideals and principles upon which a law-based order should be founded. Getting the self-determination story wrong, letting others tell our story for us, only opens the door to abject subjugation. Policies that are going to exacerbate the conflict inhumanely and quite literally lead human beings to their slaughter. Nagorno-Karabakh is Kosovo, not Quebec. Understanding this and insisting upon this may be just enough and just in time to prevent yet another ungodly and gruesome chapter in our recent human history. So I ask you, go tell our story. Don't let anyone tell our story for us. Thank you. Հզոր էր, չէ՞։ Ինչքան սթափեցնող, սենց բանանող ու հուզող միաժամանակ։ Լավ, ուրեմն 1963 թե 1964 թվականին մի լեգենդար սփյուռքահայ, որի անունն է Շարլ Ազնավուր, այդ ժամանակ արդեն լինելով աշխարհահռչակ երգիչ, եկավ առաջին անգամ Հայաստան, Երևան եւ ահա այս բեմից հենց այստեղ ելույթ ունեցավ։ Եվ ականատեսները ասում են, որ նա այդ ամբողջ համերգի ընթացքում ընդամենը մեկ բառ է ասել հայոց լեզվով։ Եվ այդ բառն էր ընդմիջում։ Պերերիվ։ Շատ շնորհակալություն այսօր առավոտ այսքան հագեցած ծրագրի համար։ Սիրելի բարեկամներ, սիրելի ընկերներ, խնդրում եմ սնվելուց հետո մոտեցեք վրաններին, ընտրեք ձեր թեման, որին կուզեք մասնակցել շարունակել, ժամը 3-ին քննարկումները վրաններում սկսվելու են, օգտվեք հավելվածից, բոլոր տեղեկությունները այնտեղ կան, քիչ անց կհանդիպենք այստեղ շարունակելու համար։ Շնորհակալություն բոլորին։
Շատ լավ, բարի գալուստ, նախ ձեզ տեղեկացնեմ, որ քանի որ մենք ստեղ մի քիչ տեխնիկական խնդիրներ ունենք, բարձրախոսը փոխանցելու եմ ձեզ ու մեր քննարկումը սկսելու համար ես ձեզ կտամ մի քանի ձայնը բարձրացավ, մի քանի հարց եւ կգնանք այդտեղից եւ հիշեցնեմ, որ ինքներդ ձեզ ներկայացնեք մի քանի բառով առաջին հարցին պատասխանելուց առաջ։ Ուրեմն մեր քննարկումը այս թեմայի շուրջ սկսելու համար խնդրում եմ ներկայացրեք ձեր աշխատանքը կամ այն կազմակերպությունը, որը այսօր դուք ներկայացնում եք։ Շնորհակալություն։ Գարիկ Իսրայելյան, ես մասնագիտությամբ աստրոֆիզիկոս եմ, աշխատում եմ կղզիներում աստրոֆիզիկայի կենտրոնում, եվրոպական կենտրոնում աստրոֆիզիկայի եւ միևնույն ժամանակ զբաղվում եմ գիտության մասսայականացմամբ, գիտության մասսայականացմամբ, կարելի ասել, եւ այդ Ստարնոս փառատոնի որպես տնօրեն ու համահիմնադիր զբաղվում եմ գիտությամբ եւ գիտության մասսայականությամբ եւ ելի շատ հոբիներով։ Ես ասեմ, գիտության աստրոֆիզիկայով զբաղվել Հայաստանում պատմել եմ իմ PhD-ին, երևի վերջի պաշտպանություններն էին խորհրդային ժամանակների, որտեղ ինձանից հետո քանդվեց խորհրդայինը ու ես պաշտպանից հետո իմ որպես postdoctoral ամբողջ աշխատանքը գիտական արվեստերում Հայաստանից դուրս տարբեր համալսարաններում, տարբեր տեղ եւ այդ գիտական ամբողջ զարգացումը կարելի ասել Ես միշտ ասում եմ իմ կյանքը երկու մասի է բաժանված եղել, երիտասարդությունը որ Հայաստանում ա եղել ու երկրորդ մասը երբ որ արդեն դու որպես մարդ քո գաղափարներով որպես մարդ հաստատվում ես, դա եղել է Հայաստանից դուրս, տարբեր երկրներում, տարբեր բաներով եւ այլն ու գիտությունով զբաղվել եմ ամբողջ կյանքս, շատ խոդվածներ ենք հրապարակել, շատ ուսանող ասպիրանտներ եմ ունեցել, բոլորին պաշտպանացրել եմ, ուղարկել ենք տարբեր տեղեր ղեկավարում եմ լաբորատորիա, որը զբաղվում է բարձր լուծողունակության սպեկտրոսկոպիայով եւ քիմիական բաղադրությամբ տեզերքի շատ հետաքրքիր է մասնագիտությունը եւ գտել եմ, որ գիտության մասսայականությունը չափազանց կարեւոր բան է, որով եթե դու հնարավորություն ունես ինչ որ բանով օգնել գիտության տարածմանը, կրթության տարածմանը եւ այլը պետք է անես, ինձ թվում է ճիշտ որոշում եմ ընդունել որովհետև փորձը ցույց տվեց, որ մեր փառատոնը շատ տեղերում շատ հերթերի կողմից կոչվեց աշխարհի ամենաամբիցիոզ գիտական, ամենահետաքրքիր, ամենահզոր փառատոն։ Դա մենք ստեղծեցինք 0-ից, միայն մեր գլխում գաղափարը ունենալով առանց ինչ-որ մեկի օգնության, բացարձակապես ոչ քաղաքական, ոչ սոցիալական, ոչ մի կողմից մեզ ոչ մի բանով չի օգնել։ Ես կասեի հակառակը նույնիսկ մեզ փորձեն են խանգարել։ Բայց դա մեզ օգնել է, դա մեզ շատ է օգնել, երբ որ քեզ խանգարում են, դրանով քեզ օգնում են շատ։ Դրա համար իմ ծանոթ ասում է, գալիս է մի օր, որ դու քո թշնամիներին ես շնորհակալություն հայտնում, ոչ թե քեզ օգնողներին։ Ինձ թվում է դրա մեջ շատ հետաքրքիր փիլիսոփայություն կա։ Ես դրան շատ հավատում եմ, որովհետև ես դա զգացել եմ, տեսել եմ։ Դա պետք է մարդիկ չպետք է միշտ բողոքեն, որ ամեն ինչ իրանց դեմ ախանգարում են, բան, դեռ հասկանա, որ դա իրանց թույլ է տալի, որ քիչ կրեատիվ լինեն, պայքարեն, իմունիտետ զարգացնեն։ Առանց դրա չի լինի։ Բարև ձեզ, ես Մխիթարն եմ, իմ քայլը հիմնադրամի գործադիր տնօրենը, մինչև ներկայացնելը կուզեմ ասել, որ ոչ թե Մարգարիտան պիտի ներողություն խնդրել, այլ ես, անկեղծ ասած, իմանալով, որ այս դահլիճը ազատ է, ինքս առաջարկեցի այստեղ տեղափոխել սեսիաներից մեկը, իրենք էլ շատ բարյացկամորեն ընդառաջեցին, այնպես որ ես եմ ուզում ներողություն խնդրել սպասելու համար։ Ես փորձեմ շատ ավելի հակիրճ 2018 թվականին է հիմնադրվել մեր հիմնադրամը, այն ժամանակ ըստ էության այն գալիս էր փոխարինելու լույս հիմնադրամին, որը հիմնականում աշխարհի top 50 համալսարաններում ուսանելու համար ուսանողներին կրթաթոշակներ էր մատուցում եւ իմ քայլը հիմնադրամը սկզբնական շրջանում սկսեց կրթաթոշակներ տրամադրել ուսանողներին, այնուհետև ընդլայնեց իր
աշխատանքային գործունեության սահմանները, սկսած մշակութային, առողջապահական, տարատեսակ սոցիալական ծրագրերից մինչև կրթական եւ գիտական։ 2021 թվականին եմ ես եկել հիմնադրամ, արդեն երկրորդ տարին է ինչ զբաղեցնում եմ տնօրենի պաշտոնը եւ կարող եմ ասել, որ 21 թվականից սկսած հիմնադրամը ըստ էության դադարեցրեց կամ ավարտին հասցրեց բոլոր տեսակի սոցիալական, մշակութային, բնապահպանական, առողջապահական ծրագրերը եւ բացառապես իր ռեսուրսները եւ ուժերը կենտրոնացրել է կրթության եւ գիտության ոլորտում, որովհետեւ մենք խիստ հավատացած ենք, որ այս փուլում մենք պետք է բացառապես կենտրոնանանք մարդկային կապիտալի զարգացման ուղղված ծրագրերի վրա, իսկ մնացածը երևի արդեն հարց ու պատասխանի ընթացքում։ Շնորհակալ եմ։ Բարև ձեզ, Michael Քուշակյան, Տասախոս, Հայաստանի ամերիկյան համալսարան եւ դնորենն եմ ցերներեդության կենտրոնում համալսարանում։ Ես սփյուռքահայ եմ Ամերիկայից, հիմա 6 տարի է որ Հայաստան եմ, բայց նույնպես 90-ներուն 7 տարի անկախությունից հետո այստեղ է եւ օգնեցի այդ առաջի տարիները, որ համալսարանը կառուցեցինք այստեղ այդ ժամանակ այս Տասախոսե Ամերիկայում հետո վերադարձա Ամերիկա եւ գրեթե 20 տարի biotech արդյունաբերության մեջ աշխատեցա եւ իմ կամպանին ունեի։ Բարև ձեզ, Արնակ Դալալյան, Փարիզի տնտեսագիտության եւ վիճակագրության գիտական կենտրոնի տնօրեն, դասախոս եւ մասնագիտության մաթեմատիկոս, վիճակագրագետ եւ մեքենայական ուսուցման մասնագետ։ Հայաստանում հիմնականում ներգրաված եմ Երևանի պետական համալսարանի եւ FAST հիմնադրամի համատեղ ջանքերով իրագործվող Advanced ծրագրի ղեկավարման մեջ, ղեկավարում եմ մի փոքր խումբ, որը զբաղվում է մեքենայական ուսուցմամբ, մաթեմատիկական հարցերի ուսումնասիրությամբ եւ հիմնական նպատակն է աջակցել Հայաստանում այդ ոլորտում սովորող աշխատող երիտասարդներին եւ ոչ միայն երիտասարդներին, որպեսզի կապ հաստատվի աշխարհում տարբեր երկրներում նույն ոլորտում աշխատող մասնագետների հետ։ Բարև ձեզ, ես Ռազմիկ Կապրիելյանն եմ, Լիբանան գուկան Բեյրութեն։ Կներկայացնեմ Հայգազյան համալսարանը, որ հիմնված է 1955 թվականին։ Հայգազյանը Սփյուռքի միակ հայկական համալսարանն է եւ անհիմնված է, որովհետեւ Լիբանանահայությունը 1955-ին եւ անգեքիչ առաջ նշмарած է, թե հայ առաջնորդներ պետք է ածինպես չեն պատրաստվիր Լիբանանի եւ շրջանի մեջ եւ հայկական վարժարաններում մեջ հայ օրիորդ եւ բարոն ուսուցիչ ուսուցչուհի չպատրաստվիր, այդ եղած է Հայգազյանի առաքելությունը եւ ուրախ ենք, որ մինչեւ այսօր կարող ենք այդ առաքելության դեր ելնել մենք։ Իմ կորձը Student Life Director-ն եմ ես հոն եւ extracurricular activity-ներու պատասխանատու եմ, որում մեջ կինա կլաբները, գործունեությունները, աշակերտական, դորմիտերին եւ ուրիշ տարբեր բաներ, որոնք աշակերտի հետ կապ ունին, բայց academics-ի հետ կապ չունին։ Thank you. Շատ շնորհակալություն։ Ուրեմն անցնենք թեմայի բուն նյութին։ Խնդրում եմ խոսեք Հայաստանում եւ ինչու՞ չէ Սփյուռքում կրթության եւ գիտության ոլորտում արկա դժվարությունների եւ հնարավորությունների մասին, որոնք են սրանք եւ քանի որ այստեղ կան Սփյուռքից ներկայացուցիչներ, ինչ դեր կկա Սփյուռքը Հայաստանում այս ոլորտը բարելավելու մեջ։ Երևի բաժանենք սկզբում գիտության մասին խոսենք, հետո երկրորդ բանը կրթության, որտեվ եթե երկուսը խառնենք, ամեն մեկս մի ժամ կխոսենք երևի։ Դե սկզբից գիտության մասին խոսենք։ Ես ճիշտն ասած չեմ հետազոտել Հայաստանում գիտության վիճակն ինչպես է, ինձ թվում է դրա համար վիճակագրական տվյալներ լավ կլիներ ունենալ, ես դրանով չեմ զբաղվել։
Ես գիտեմ, որ մենք սերնդի խնդիր ունենք Հայաստանում շատ լուրջ, որտեղ գիտնականներ մնացել են նախկին սերնդից, այսինքն նկատի ունեմ իմ ժամանակ մեր թվարկությունից առաջ այդ ժամանակվա սերնդից են մնացել ու նոր սերունդը չի եկել, որտեղ հետաքրքրություն չի եղել գիտության նկատմամբ, ու տենց մեծ անջրպետ ունենք գիտական բանում, որպեսզի հետաքրքրացնեն երիտասարդներին գիտություն շատ պարամետրեր են պետք եւ այլ։ Գիտեմ, որ հիմա գիտությունը սկսել է շատ լուրջ ֆինանսավորվել պետության կողմից վերջի 2-3 տարում, բայց ես միշտ մի օրինակ եմ ուզում բերեմ, ինձ թվում է դա շատ կարևոր է, որ մենք մի հատ հասկանանք, ասում եմ, պատկերացրեք հիմա հենց հիմա Հայաստանում գիտության մեջ ներդրվում է $100 միլիարդ, դրանից ինչ է լինելու, վաղը թե Հայաստանը դառնում է գիտության կենտրոն, ոչ, ինչի, որտեղ մեզ մասնագետներ են պետք, եթե մենք չունենք առաջի կարգի մասնագետներ, ինչ գումար ուզում ենք ներդնենք, մեզ մոտ արդյունք չի լինելու, թե լաբորատոր գիտության մեջ, թե տեսական, թե ամեն ինչում, ամենաֆունդամենտալը մեզ մասնագետներ են պետք, որովհետև դուք կարող եք ունենալ ամենալավ ասպերանտո ուսանողը, որը թե Հայաստանում ասովորել, ինքնուս ինտերնետով ասովորել, ոնց ասովորել, չգիտեմ, բայց եթե ինքը գալիս է ու իրեն մոտ չկա շատ հզոր գիտական ղեկավար, շատ բարձրակարգ գիտական ղեկավար, որը միանգամից իրան կդնի միջազգային գիտության ֆրոնտի վրա, որ միանգամից այդ ուսանողը կսկսի որպես PhD միջազգային ասպարեզում աշխատել, ուրեմն գիտություն չի գնալու առաջ։ Անկախ նրանից ինչ գումարներ ենք մենք ներդրել։ Դրա համար կադրերի հարցն է։ Շատ ուժեղ համալսարան կլինի, որտեղ կլինի, մեզ պետք է այն մասնագետները, ովքեր որ ղեկավարելու են աշխատանքը, ոչ թե ուսանողները։ Ես գիտեմ, որ ուսանողական շատ լավ ծրագրեր են դնում, բայց ով է իրաց ղեկավարելու։ Ով է ուսանողի ղեկավարը, ով է լինելու, ես այն եմ ուզում իմանալ, գիտեք։ Մենք դա ինձ թվում է իմ մոտ տպավորությունն է, որ մենք այդ խնդիրը ունենք։ Ես գիտեմ իմ ոլորտում այդ խնդիրը շատ լուրջ կա, աստղաֆիզիկայի, ահա որ լուրջ է դրված Հայաստանում։ Չեմ ուզում քննադատեմ, բայց եկեք դրա հարայից անցնենք, շատ լուրջ է դրած։ Ես շատ կուզեի, որ իմ ոլորտում լավ ուսանող, եթե գալիս էր, իրեն համաշխարհային կարգով դիսերտացիա լիներ։ Մի դիսերտացիա, որը դու կտանես միջազգային ցանկացած համալսարան, իրեն կկարդան, կասեն, շատ ուժեղ է, բայց դա չկա։ Հայ այդ խնդիրը պետք է գիտության մեջ լուծվի։ Ֆինանսավորումը շատ լավ է, արտակարգ է, դա պետք է, բայց մասնագետներ ու ստեղ այ ուզում եմ հիմա նշել Սփյուռքի հարցը։ Սփյուռքը շատ կարող է այդ հարցում օգնել, շատ, որովհետև Սփյուռքում մենք ունենք շատ լավ մասնագետներ, թե ֆիզիկայի, թե բոլոր բնագավառներում արտակարգ մասնագետներ կան, այստեղ մի քանի խնդիրներ դրա հետ կապված պետք է լուծել Հայաստանի հետ։ Առաջինը, որ կոնֆլիկտային բան չստեղծվի Հայաստանի գիտնականների ու Սփյուռքից եկածների միջև, որտեղ այդ մանը կա, այդ ինչ-որ մի հատ բայազի նման բան կա, որը հա դրսից եկածները եւ այլ, ես ինքս շատ շփվել եմ։ Այդ խնդիրը երևի հոգեբանական ինչ-որ բան է դա, էլի, ես հասկանում եմ, բայց այդ խնդիրը երևի ավելի հեշտ կլուծվի։ Երկրորդը մեխանիզմներն է պետք հասկանալ, արդյոք կարող է Սփյուռքի գիտնականը ղեկավարել դիսերտացիա կամ լաբորատորիա կամ ինչ-որ ղեկավարական ինչ-որ պրոյեկտներ ղեկավարել Հայաստանում, դա ոնց կարելի է անել։ Լեգալ ձևով ինչ մեխանիզմներ են աշխատում, որովհետեւ այդ մարդիկ ներգրավեն Հայաստանի գիտության զարգացման հարցում։ Եթե այդ խնդիրները լուծվեն, այդ ճանապարհները հարթվեն, ինձ թվում է մենք շատ արագ կարելի է զարգացնել։ Ես շատ լավ գիտնականներ գիտեմ Սփյուռքում, Հայաստանում ստերեոտիպ կան, բայց շատ երևի քիչ են, շատ քիչ են, եւ այդ խնդիրը ինձ թվում է այն իմ կարծիքն է։ Ну, պապուս անունն է Միքայել, այնպես որ ոչ մի խնդիր չկա, էլի սիրում եմ այդ անունը։ Ես շարունակելով Գարիկի միտքը ասեմ, որ փորձեմ չկրկնվել, այսինքն փորձենք իրար փոխլրացնելով տանել այս խոսակցությունը, որպեսզի ձեզ համար էլ հետաքրքիր լինի։ Այո, ինչպես նշվեց, համաձայն եմ, որ միայն փողը չի, որ կլուծի բոլոր խնդիրները գիտության զարգացման գործում։ Եթե անգամ փողը կա, այսօրի ուրախություն մեզ կա, երկրորդ հարցը գալիս ինչի վրա է դա ծախսվելու,
ինչպես է ծախսվելու, ինչ արդյունք է դրա վերջնարդյունքը որն է լինելու։ Սրանք հարցեր են, որոնց պետք է պատասխանները լինեն հստակ։ Բայց մյուս մասով, մասնագետների մասով շարունակելով այդ միտքը, այնուամենայնիվ ասեմ, որ դա եւս բավարար չի լինելու գիտության զարգացման համար կամ առնվազն մեր պատկերացրած գիտական միջավայրը ստեղծելու համար։ Այո, մասնագետները կենսական նշանակություն ունեն այս ողջ գործում, ընդ որում, եթե մենք տեսնում ենք համահայկական ռեսուրսը, կարելի է ապահովել այդ մասնագետներին ներկայությունը տարբեր գիտահետազոտական խմբերում, գիտական ակադեմիական ինստիտուտներում, բուհական կենտրոններում, բայց շատ կարևոր է համակարգերի ձևավորումը Հայաստանում։ Սրանից մեկ ամիս առաջ Հայաստանում կարևոր իրադարձություն տեղի ունեցավ, ASOF-ի նախաձեռնությամբ մի քանի օրանոց համաժողովների համաժողով տեղի ունեցավ, որտեղ քննարկվում էր, թե ինչպես կարելի է ձևավորել, ստեղծել գերազանցության կենտրոններ առաջնահերթ ուղղություններով եւ օգտագործելով Սփյուռքի գիտական ներուժը, իսկ ASOF-ում իսկապես կենտրոնացած են գոնե թե մեզ հայտնի այս պահի դրությամբ, որովհետեւ վստահ եմ, որ կլինեն գիտնականներ, որոնց դեռ չեն հասել իրենք, հնդածս նրանք կբացահայտվեն մեզ, բայց մի քանի հարյուրավոր գիտնականներ, որոնք պատրաստ են ի սրտե իրենց մասնակցությունը եւ ներդրումը ունենալ այս չափ կարևոր սուրբ գործին, եկեք այսպես նույնիսկ անվանենք, բայց պատկերացումները ինչ որ իմաստով թերի են, որովհետեւ չկան համակարգեր։ Իսկ դա էլ գալիս է անցյալի բնականաբար մեր սխալներից, որոնց մասին շատ է խոսվել, ես չեմ ուզի խոսել, բայց հիմնական նյուանսը թե արդյոք պետությունը ինչ ակնկալիք ունի գիտությունից կամ գիտնականից։ ԽՍՀՄ փլուզումից հետո, իսկ ԽՍՀՄ տարիներին գիտնականները սպասարկում էին տնտեսության տարբեր ուղղությունների զարգացմանը, ըստ էության Հայաստանում պետությունը սկսեց որևէ առանձնապես լուրջ հույսեր չդնել, պատվերներ չիջացնել գիտնականներին կամ գիտահետազոտական ինստիտուտներին, ինչն էլ իմ կարծիքով այս ողջ համակարգի քանդման հիմնարար պատճառներից մեկն էր։ Դրան էլ իհարկե հաջորդեց հետևաբար ֆինանսավորումը, այսինքն այդ ողջ 2017-18 թվականի դրությամբ գիտության բյուջեն $27 միլիոն էր, այսինքն 27 տարեկան, հա, այսպես ասենք, պետությունը 27 միլիոն դոլարանոց գիտության բյուջեով։ Ինքնին այս բյուջեին, եթե դուք նայում եք, կարելի է հասկանալ, որ գիտության հետ պետությունը ինքնին, անգամ թույլ տվեք ասել հասարակությունը, հույսեր չէր կապում։ Եվ միայն տագնապը եւ վախի զգացողությունը, ինքնապաշտպանական գուցե բնազդները, որ մեզ բերեցին գործում քայլեր անելու թե Հայաստանի ներսում եւ թե դրսում։ Հետևաբար մյուս կարևորագույն խնդիրներից մեկը դա համակարգերի ձևավորումն է եւ կոնկրետ առաջնահերթություններ սահմանելով պետական պատվերներ իջացնելը այդ հետազոտական, գիտական, ակադեմիական ինստիտուտներին։ Ոնց որ ասվեց, միայն գումարը կարևոր չէ, գրթությունը նաև ուրիշ բաները շատ կարևոր են, որ գիտությունը հզորանա Հայաստանում, բայց այդ ֆինանսը շատ կարևոր է եւ ի օրինակ փախտadենք Հայաստանը ուրիշ երկիրներու հետ։ Հայաստանում գիտահետազոտական գործերու մեջ research and development R&D մոտավորապես 0.2% GDP-ին հիմա Հայաստանում ներդրումներ բյուջետ կա։ Եվ դա շատ լավ է, որովհետև կրկնակի անցյալ տարվից մինչև այս տարի կրկնակի շատացած է դա։ Բայց որ փախտadենք Եվրոպայի հետ, ասենք թե արևելյան Եվրոպայի հետ մոտավորապես 1-2% է եւ Ամերիկա, Մտյան Եվրոպա ավելի բարձր 4-5% է։ Դա շատ կարևոր է եւ որքան որ կրնանք պետք է ավելացնենք այդ տոկոսը։ Մյուս բանը որ արդեն որոշ չափով հիմք կա եւ պետք է այդ հիմքը ամրապնդենք։ Մխիթարը ASOF-ի մասին խոսած։
նույնպես ես գիտեմ, որ համալսարանները սենց համատեղ հետազոտություններ անում են, դասախոսներ քալիս են, exchange-ներ լինում են, sabbatical հասկացողությունը կա, որ դասախոսները, որ 5 տարի կամ 10 տարի արտասահման իրենց համալսարաններում, որ կդասավանդեն, մի տարի արձակուրդ կա, որ կարող են ուրիշ տեղ կան։ Շատերը գիտենք, որ Հայաստան գալիս են ուրիշ երկրներից եւ հետազոտությունները շարունակում են այստեղ։ Այդտեղ կան։ Աշխատում է, չէ՞։ Եկեք ես ավելի շատ ոչ թե Հասմիկի հարցին պատասխանեմ, այլ Հասմիկի հարցին հնչած պատասխաններին փորձեմ ինչ-որ չափով անդրադառնամ, տեսնելով այս բաժակը ոչ թե կիսով չափ դատարկ, այլ կիսով չափ լիքը։ Ուրեմն պարոն Իսրայելյանը ճիշտ նկատեց, որ Հայաստանում տեղի ունեցել ինչ-որ սերունդների խախտում գիտական ոլորտում, որովհետև 90-ական տարիներին 2000-ների սկզբներին էլի երիտասարդները հակված էին զբաղվել գիտությամբ, բայց գնում էին արտասահման, հիմնականում չէին մնում այստեղ։ Վերջին տարիներին, երևի վերջին կարելի ասել մոտ 10 տարվա ընթացքում տարբեր փորձեր են իրականացվել, այդ անիվը հետ պտտել ու հիմիկվա դրությամբ որոշակի նախաձեռնություններ են իրականացում, որոնց մասին կուզեի ձեզ ասել, որովհետև այսպես նայելով տեսնում եմ երևի ձեզանից շատերը հիմա ուսանող են կամ պատրաստում են շուտով ուսանող դառնալ ու միգուցե նաև մտածում են թե Հայաստանի հետ ինչպիսի կապեր է կարելի հաստատել ուսանող լինելով գիտության, կրթության ոլորտներում։ Օրինակ մի քանի նախաձեռնություն ասեմ, գոյություն ունի Գիտակ AM կայքեջ։ Գիտակ AM կայքեջի նպատակը ինչու՞մն է կայանում, որ արտասահմանյան տարբեր հաստատությունների գիտաշխատողներ, ովքեր որ արդեն կայացած մասնագետներ են իրենց ոլորտում, ինչ որ թեմա են ձևակերպում, որի ուղղությամբ նրանք պատրաստ են ղեկավարել ուսանողի, կարող է լինել մագիստրոսական թեստ, կարող է լինել ասպիրանտական թեստ, կարող է լինել բակալավրիատի աշխատանք եւ այդպես փաստորեն ինտերնետով կապ է հաստատվում Հայաստանի ուսանողների, բայց ոչ պարտադիր Հայաստանի, կարող է կամայական այլ երկրից ուսանող նույնպես մտնել այդ կայքեջ եւ կապ հաստատել այնպիսի մասնագետի հետ, որը որ զբաղվում է իր ուզածուղությամբ, բայց չի գտնվում Հայաստանում։ Երկրորդ այդպիսի նախաձեռնությունը դա FAST հիմնադրամի կողմից համատեղ ֆինանսավորվող advance նախաձեռնությունն է, որի շրջանակներում այսօր մոտավորապես 10-12 գիտաշխատող, ովքեր որ նույնպես կայացած մասնագետներ են իրենց ոլորտի, ղեկավարում են գիտական խմբեր Հայաստանում, այսինքն պարոն Իսրայելյանը հարց դրեց, ով պետք է ղեկավարի, ասենք, ասպիրանտական աշխատանքները։ Այդ մարդիկ գտնվելով արտերկում պատրաստակամություն են հայտնել տարին մոտավորապես 2 ամիս անցկացնել Հայաստանում, իսկ մնացած ժամանակը, երբ որ գտնվում են իրենց երկրում, որտեղ որ աշխատում են, նրանք շաբաթական 1 կամ 2 անգամ էլի համացանցի միջոցով կապնվում են իրենց թմի աշխատակիցների հետ եւ ղեկավարում են այդպիսի աշխատանքներ։ Ձեզ բոլորիդ քաջալերում եմ, խորհուրդ եմ տալիս, փորձեք այցելել այդ իմ ասած կայքեջերը, ծանոթանալ ծրագրերի հետ եւ եթե ձեզ հետաքրքրում է, փորձեք դուք ինքներդ ներգրավեք այդպիսի աշխատանքի մեջ եւ երրորդ նախաձեռնությունն հենց պետական ֆինանսավորմամբ գոյություն ունի արտերկրյա գիտնականների ներգրավման ծրագիր գրանտային համակարգով, էլի կարող են դիմել, պետք է ծրագրի մեջ լինի արտերկրյա գիտաշխատող եւ հայաստանյան ինչ-որ գիտական թիմ, որոնք միասին գիտական թեմա են ներկայացնում, պրոյեկտ են ներկայացնում, այդ նախագիծը պետք է մի քանի տարվա ընթացքում իրականացնել եւ նույնպես հնարավորություն է անձեռում երիտասարդներին նույնպես ներգրավել գիտական աշխատանքի մեջ։ Ես ինչ որ հասկացա, երկու տարբեր գործիք կար, որ եթե փողը կարևոր է, կամ ոչ։ Երկուքն ալ ճիշտ են։ Ես կուզեմ Լիբանանի մասին խոսելով, օրինակ տալով Լիբանանը, պատմություններ պատմելով, որ ասեմ երկուքն ալ ճիշտ են։ Ուրեմն երբ որ ցեղասպանությունն հայ ժողովուրդը ասած է Լիբանան, առաջին գործերին եղած է եկեղեցի շինել եւ կովը ճիշտ կովը դպրոց, եթե Լիբանան կակ մենք ունենք 15 վարժարան, որոնց մեջ 12-ն եկեղեցի կովը դպրոց։ Այդ օրերեն արդեն իսկ շատ կարևոր եղած է Լիբանանայության համար գրթությունը,
բայց այդ օրերուն 0 փող ունեին, չունեին փող, բայց բզդիկ օգնություններով դժվարությամբ հիմնած են։ Եվ դարիներու ընթացքին փողն է որ ցկած է որ զարգանա։ Եվ այսօր մենք ունենք շատ լավ դպրոցներ Լիբանանի մեջ եւ ունենք Հայգազյան համալսարանը։ Եվ գալով Հայգազյանին, գալով Լիբանանի տնտեսական դակնաբին, չեմ կերտել ուրունիկ որ մենք եղավ 4 տարի է հսկա տնտեսական դակնաբի մեջ կաբրինք, անորոշության մեջ քաղաքական, երկիրնից նախագահ չկա, ղարաբարություն չկա եւ մենք կաբրինք։ Եվ տնտեսական հսկա դակնապ կա նյութական, բայց նորեն գսեմ որ մենք 15 կորձոն դպրոցներ ունենք, համալսարան ունենք, որ գրցանք առանց փողի ստանդարտը բահել, բայց փողը գցկե մեծի որ ալավելի արժեվ երթան։ Հույսով ենք որ մոդադենեն իդ նորմալն է էկոնոմիկսը եւ էկոնոմին եգրին եւ իդ մենք սկսենք ալավելի արժեվ երթալ, թե դպրոցներով, թե համալսարանով։ Շատ լավ, շնորհակալություն բոլորիդ, ինձ թվում է խոսեցինք որոշակի դժվարությունների եւ հնարավորությունների մասին եւ հիմա ձեզ ուզում եմ ուղղել մի քանի հարց մեր հանդիսատեսից։ Առաջինը ձեր կարծիքով Հայաստանում գիտության որ Շատ լավ, ուրեմն նորից սկսենք։ Ասացի հանդիսատեսին հերստան, բայց երևի կրթության մասին էլ խոսենք, դա էլ է շատ կարեւոր։ Նույն հարցը Արդեն հարցերն ուղարկել են, եկեք վերջացնենք մեր թեման, իսկ կրթությունում ինչ դժվարություններ և հնարավորություններ կան, որովհետև դա էլ է այս պանելի գիտությունից խոսեցինք, նաև հիմա անցնենք կրթությանը։ Եվ էլի Սփյուռքը ինչպես կարող է բարելավել Հայաստանում այդ ոլորտը կրթության։ Ես կրթության մասին Դե բոլորս գիտենք կրթությունը դպրոցներից էր սկսվում, հետո գալիս է անցնում էր համալսարան, դպրոցների համար ես շատ եմ լսել, որ դասատուների որակի եւ դասատուների քանակի խնդիր կա Հայաստանում, գիտենք, որ կրթության մեթոդները շատ փոխվել են, արդեն ինտերնետով են կրթություն անում եւ այլն։ Ես կարծում եմ, որ մեր մոտ երեխաների քանակը, որոնք ուզում են զբաղվեն գիտությունով, շատ երևի մեծ է, պոտենցիալը նույնպես մեծ է, բայց ուսուցիչներ, որոնք կարողանան ոգեշնչել երեխաներին, միանգամից իրենց շատ քիչ կան։ Ընդհանրապես այդ պահը, որը հենց գիտության կոմունիկացիայի խնդիր է, ինչպես հետաքրքրություն ստեղծել։ Ես միշտ ասել եմ, որ ես դեմ եմ, ես չեմ հասկանում, ինչպես կարող է գյուղում աշխատող մարդը կամ տաքսու վարորդը հարկ վճարել, որպես ինչ-որ մեկը քրոմոդինամիկայով զբաղվի ֆիզիկայի ինստիտուտում։ Չի կարել տենց բան։ Եթե դու չբացատրես մարդկանց ինչի համար ես դու սև խորոշներով զբաղվում, ոչ մեկ պարտավոր չի հարկ վճարել, որ դու գնաս քո համար, քո հաճույքով սև խորոշներով զբաղվես։ Դա քո պարտավորությունն է բոլորին բացատրել, բոլորին համոզել, թե դու ինչու ես դրանով զբաղվում, որովհետև մարդիկ հարկ են վճարում։ Եթե հարկ ավճարում են, կնախընտրի գնա մանկապարտեզի համար հարկ վճարի, քան որ դու գնաս խորոշներով զբաղվես։ Այսինքն քո խնդիրն է, դու պարտավոր ես գտնել մեխանիզմներ, ամեն ինչ անել, որպեսզի մարդիկ հասկանան, որ դա կարևոր է։ Եթե դու չգտար, չֆինանսավորես, նույն կոնցեպտն աշխատում, ինչ Միացյալ Նահանգներում եւ սկսում է արդեն Եվրոպա թափանցել։ Մինչև գիտնականները չբացատրեն, թե ինչի համար են իրենք զբաղվում այդ գործերով, ոչ մեկ պարտավոր չի ֆինանսավորել։ Խոսքը գնում է տեսական աստղագիտության եւ այն հետաքրքիր գիտությունների մասին, որտեղ միջական կապ ինդուստրիայի հետ չկա։ Միանգամից չեն ֆինանսավորում ինդուստրիայի կողմից չէ։ Այհիբարույրը Հայաստանում թե գիտությունների ակադեմիայի մասնա, թե բոլոր նրանց մասին, ովքեր պարզապես կարծում են, որ գիտության կոմունիկացիայի կարևորությունն էր։ Դպրոցներում անպայման պետք է այդ ոգեշնչող բան ոգին լինի, որպեսզի երեխաներին կարողանանք տանել, այնպես անել, որ իրենք ինքնակամ ուզենան սովորեն, հետաքրքրություն ստեղծեն։ Նույնը կտեղափոխվի համալսարանները, ոչ թե սովորել նրա համար, որ դիպլոմ ստանան, այլ ուղղակի հետաքրքրությունից դրդված բաների համար։ Ինձ թվում է ամենակարևորը եւ մի բան էլ, ես Հայաստանում շատ կուզեի տեսնել բլոգերների on-line դասեր անել հայերեն լեզվով, այն ուսուցիչներին, որոնք 10-100 հազար հետևորդներ ունեն, մաթեմատիկայի դասեր, ֆիզիկայի դասեր են պատմում,
ինտերնետով, որ մենք միշտ խոսում ենք, որ հեռու գյուղերում ուսուցիչներ չկա, հեռու գյուղում եթե ինտերնետ լինի, ու տենց ուսուցիչներ լինեն, որ կարողանան 10-20 հազար հոգի իրենց հետևեն, Ֆարադեի օրենքը բացատրեն կամ եւ այլը, որ բոլոր երեխաները սիրահարվեն իրենց դասախոսությունների վրա, այնքան խնդիրներ դրանով կլուծենք, դուք ուղղակի չեք պատկերացնի, թե ինչքան ավելի մեծ է սոցիալական ցանցերով հետևորդների ու սիրողների քանակը, քան չոր դասարանում ոչ հետաքրքիր վատ պատմած դասախոսությունները կամ դասերը, որոնք ուղղակի որոնք շատ վնաս են տալիս թե երեխաներին, թե դասախոսներին։ Ես միշտ ասել եմ, ես գիտնականներ կա, որոնց ես ընդհանրապես կարգել էի, որոնք դասախոսություն կարդան։ Կարգել էի ուղղակի, որովհետև այդ մարդիկ շատ վնաս են տալի գիտությանը, այնքան վատ են պատմում, այնքան ես չգիտեմ այդ ձևի, որով վնաս են տալիս ուղղակի, թե երեխաներին, թե ուսանողներին, թե բաներին։ Մարդկանց ուղղակի արգելելա պետք։ Կարող են շատ լավ գիտնականներ, լավ մարդիկ են, դրա մասին չի խոսքը, բայց դա շատ տաղանդ է պահանջում։ Դա շատ պարամետրեր կա, որոնք որոշում են, որ այդ մարդուն 10 միլիոն մարդ է հետևում իրեն դասախոսությունների համար։ Դա պետք է պատրաստել, դա պետք է աշխատել եւ այլը։ Դա մեր կրթության շատ կարևոր կոմպոնենտ է, որ միշտ բաց է թողվել։ Միշտ, ու հիմա էլ ես տեսնում եմ, որ դա չկա։ Դրա վրա պետք է շատ ուշադրություն դարձնել։ Իհարկե շատ դժվար է առհասարակ կար ժամանակում խոսել կրթության ոլորտի խնդիրների մասին, ցավոք սրտի դրանք շատ են, բայց մինչև դրան գալ ես ուզում եմ ասել, որ որպեսզի տարընթերցում չլինի, մենք գիտության ֆինանսավորման մասով չունենք տարակարծություն այստեղ վստահաբար, ուղղակի ես կարծեցի, որ դա այնքան տրիվիալ է, որ ես ուղղակի չխոսեմ այդ մասին, որովհետև վերջին կյանքի տարիները ուղղակի նվիրել եմ նաև պետության կողմից գիտության ֆինանսավորման այդ գործին, ինչ որ առումով հաջողել, ինչ որ առումով ոչ այնքան։ Էլի երևի փորձեմ կրթության մասով ինչ որ մի կոմպոնենտ առանձնացնեմ, այդ մասին խոսեմ, որպեսզի արդյունավետ լինի մեր քննարկումը։ Տեսեք, մեր հիմնադրամը իրականացնում է քվանտային ֆիզիկայի ոլորտում մագիստրոսական ծրագիր։ Մենք պետությունից ստացել ենք, առաջին ֆոնդն ենք, որ լիցենզիա է ստացել, պետական դիպլոմ է տալիս ավարտող ուսանողներին, որ իրականացնում է նմանօրինակ մագիստրոսական ծրագիր, ապագայում գուցե նաև PhD, եւ 15 տեղ ենք ստացել։ Եվ մենք մեծ դժվարությամբ ենք հավաքում այդ տեղերը։ Իհարկե, ի տարբերություն շատ ֆակուլտետների, ֆիզիկայի, տարբեր բուհերում մեզ մոտ մրցութային կարգը գործում է, այսինքն լինում են ուսանողներ, որոնք դուրս են մնում։ Բայց ես մեղք կգործեմ, եթե ասեմ բոլոր 15 լրացված տեղերը համապատասխանում են, իրենք կարողանում են ընկալել ամբողջությամբ այն նյութը, որը աշխարհի ամենաառաջատար բուհերից հրավիրված պրոֆեսորները մատուցում են իրենց։ Հետևաբար ամեն բան գալիս է հանրակրթությունից։ Գիտեք, մենք խոսում ենք օրինակ բնագիտական առարկաների մասին, ու անընդհատ սովորել ենք դժգոհել, նյարդայնանալ, բողոքել, թե այդ ինչի համար մանկավարժականում ֆիզիկայի ֆակուլտետում մի հոգի ընդամենը դիմորդ եղել։ Նույնը պետական համալսարանում, պոլիտեխնիկում ամենուր եք։ Եթե օրինակ հանրակրթարաններում, կրթական հաստատություններում չկան համապատասխան մանկավարժներ, չկան լաբորատոր սարքավորումներ, եթե պետական մակարդակով, հասարակության տարբեր շերտերի մակարդակով չի արվում քարոզչություն, որ բնագիտական առարկաներ ընտրելով կարելի է լավ կարիերա անել, ինչու ոչ նաև հարստանալ եւ կյանքի արժանապատիվ պայմաններ ապահովել քեզ համար եւ քո հարազատների ընտանիքի համար եւ այսպես շարունակ։ Բնական է, որ աշակերտները մասնագիտական առումով կողմնորոշվելիս պիտի նայեն տնտեսագիտություն, իրավագիտություն, IT լավագույն դեպքում վերջին տարիների տենդենսը, բայց ոչ երբեք բնագիտական ուղղությունները։ Տարբեր հետազոտություններ կան, որոնք փորձում են մեզ օգնել հասկանալու իրական ախտորոշումը տալու խնդրի։
աշակերտների վրա շատ ազդում են ծնողների background, այսինքն են պատմություն իրենց անցած ճանապարհը։ Եթե նրանց ծնողները, չգիտեմ, հաջողված ֆիզիկոսներ են, գուցե փոքր տարիքից էլեկտրականության հետ սովորեցրել են աշխատել եւ այսպես շարունակ։ Երկրորդը այդ համապատասխան սարքավորումների եւ միջավայրի ներկայությունն է հենց հանրակրթական հաստատություններում։ Ուսուցչի մատուցման ձևը, այսինքն մեթոդաբանությունը, ուսուցիչը եթե անհետաքրքիր կերպով, ես հիշում եմ, թե ինքս ինչպես սկսեցի հանկարծ կեսից չսիրել քիմիա առարկան, որովհետև մի ֆունդամենտալ հիմնարար նյութ ես չընկալեցի, իմ հարցին ի պատասխան ես չկարողացա այնուամենայնիվ ճիշտ կերպով, ճիշտ մատուցմամբ ստանալ դրա պատասխանները, որից հետո ես ինչ-որ ինձ բռնեցի իմ մտքի վրա, որ ես այլևս չեմ ուզում քիմիայով խորանալ։ Այսինքն բազմաթիվ շերտեր կան, հետևաբար այստեղ հանրակրթական ուսումնական հաստատություններում ռեֆորմների եւ համապատասխան միջավայրի արկայությունը ուժեղ մասնագետներով կլինի դա on-line հեռավար գործիքակազմով, թե որոշակի համայնքներում, հատկապես բարձր լեռնային համայնքներում խոշորացման տարբեր այսպես կրթական համալիրների ձևավորման տեսքով էական չէ։ Այս պարագայում հիմնականում ես կուզեմ, որ սրա վրա մենք կենտրոնանանք, որ այո, ամեն բան իրականում թաքնված է հենց դպրոցում։ Երբ մենք խոսում ենք գիտության մասին, որտեվ այո, փողը կարևոր է, բայց մենք $300,000 ամեն տարի մագիստրոսական կրթական ծրագրի վրա առանց որևէ վարքյան անգամ կասկածելու, որ շատ կարևոր է, գիտակցելով, որ քվանտային ֆիզիկայի ոլորտում այնպես չէ, որ հենց վաղ այդ քվանտային համակարգիչները Հայաստան են գալու եւ հենց վաղ այդ մասնագետները պիտի անմիջապես անցնեն այդ աշխարհ։ Հասկանում ենք, որ կան ուղղություններ, որտեղ ֆոնդերը օրինակ մենք շատ ավելի ճկուն ենք։ Պիտի ապագայի վրա մենք ներդրումներ ապագայի մեջ այդ ներդրումները կատարենք, հույսով, որ օրերից մի օր այդ հեղափոխությունը քվանտային կգա մեր երկիր եւ մենք կունենանք համապատասխան մասնագետներ, բայց կներեք, եթե հենց վաղը ես իմ հոգաբարձուների խորհրդին համոզեմ բյուջեն դարձնել 2 միլիոն, ես կյանքի գնով էլ $2 միլիոն կհավաքեմ։ Ու նորից այդ գումարը չի ծախսվելու, հավատացնում եմ ձեզ։ Կոնկրետ այդ ծրագրի վրա այդ գումարը չի ծախսվելու։ Մաքսիմում մի 200-300,000 ավելացնենք գնան դրսում լաբորատոր աշխատանքներ, չգիտեմ, ինչ որ նման, բայց երբեք 2023-24 թվին ես չեմ ծախսելու այդ գումարը։ Բացառապես սրա մասին էր իմ եւ Գարիկի, եթե չեմ սխալվում, մեր դիտարկումները։ Շնորհակալություն։ Որ կրթությունը մտածենք Սփյուռքը ոնց կարող է օգնել Հայաստանին, անշուշտ ամենալավ օրինակներու մեկը Հայաստանի ամերիկյան համալսարանն է եւ մտածենք ոնց ստեղծվեց համալսարանը 32 տարի առաջ արդեն Հայաստանը նոր անկախացավ եւ խումբ Սփյուռքից տասախոսներ եւ գիտնականներ հավաքվեցան եւ որոշվեց, որ փորձենք ստեղծենք արևմտյան տիպի համալսարան Հայաստանում։ Դրամերը հավաքեցին, Կալիֆոռնիայի համալսարանի հետ համագործակցեցին եւ մի փոքր համալսարան ստեղծեցին։ Սկիզբը միայն 200 ուսանող կար եւ միայն մագիստրոսական ծրագիրներ կային։ Եվ այդ ժամանակ տասախոսները բոլորը արտասահմանցիներ էին, որովհետև շատ քիչերը Հայաստանում տասախոսները արևմտյան կրթություն ունեին եւ կրնային տասախոսեն անգլերեն լեզվով, մեզ մոտ ամեն բան անգլերեն լեզվով է։ Բայց կամաց տարիներ անցան եւ Հայաստանից երիտասարդներ Եվրոպա, Ամերիկա, ուրիշ երկիրներ կացին եւ իրենց կրթությունը ստացան եւ վերադարձան Հայաստան եւ սկսան արդեն տասախոսական գազմը մեզ մոտ փոխվի եւ ավելի Հայաստանից տասախոսներ եղան եւ արդեն համալսարանը մեծացավ, արդեն սկսավ հաջել, հիմա 2000 ուսանող ունենք եւ
նոր բաժիններ բացվում են ամեն տարի եւ ասի շատ լավ օրինակ է մի օրինակ ոնց կրնա Սփյուռքը Հայաստանի հետ համագործակցել ուրիշ օրինակներ կան Թումո ուրիշ կազմակերպություններ որ մենք արդեն ծանոթ ենք բայց դա է մի մոդել որ կրնանք նայել եւ շարունակ ստեղծել նոր կառույցներ նույն մոդեցումներով Կրթության մասին շատ կարճ կխոսեմ, երկու դիտարկում անեմ Հայաստանում կրթության վիճակի վերաբերյալ, մասնակի դիտարկումներ, որ ես ինքս եմ արել ու փորձեմ իմ մեկնաբանությունը տալ, բայց մեկնաբանությունները նաև կթողնեմ հանդիսատեսին, որովհետև մտածելու տեղիք են տալիս այդ երկու դիտարկումները։ Առաջինը, որ բու ընդունված ուսանողների թիվը այս տարի Հայաստանում շատ ավելի քիչ է, քան բացված տեղերի քանակը։ Ինչը խիստ տարբերվում է, ասենք 10-15 տարի առաջվա պատկերի հետ, եթե համեմատենք։ Իմ մեկնաբանությունը ինչու՞մն է կայանում։ Այսօր բու ընդունվող ուսանողները ավելի շատ են պահանջում բուհից, քան ուղղակի դիպլոմ։ Այսինքն երևի դեռ խորհրդային ժամանակվանից մնացած այդպիսի մտածելակերպ կար, հա երեխաս պետք է բարձրագույնի դիպլոմ ունենա։ Ու թե դիպլոմի հետևում ինչ էր թաքնված, այդքան էլ կարևոր չէր, կարևորը որ այդ թղթի կտորը տանը լինի, որի անուն է դիպլոմ։ Այսօր այդպես չէ։ Դրական երևույթ է, դե բացասական։ Դժվար է ասել, բայց եկեք դրականը տեսնենք դրա մեջ, որ այսօր քանի որ բուհը չի կարողանում ուսանող հավաքել, այդ բուհը ավելի շատ կմտածի, թե ինքը ինչ է առաջարկում ուսանողին։ Եվ ես հույս ունեմ, որ բուհերը կաշխատեն այդ ուղղությամբ, որովհետև բուհերում կան ծրագրեր, որոնք որ ուսանողի խնդիր չունեն։ Եթե նայեք արհեստական բանականության ոլորտը, եթե նայեք կիրառական մաթեմատիկայի ոլորտը, ֆիզիկայի ֆակուլտետում էլ բաժին է բացվել, որը նույնպես բավականաչափ ուսանողներ է հավաքում, նրանք ուսանողի խնդիր չունեն, այսինքն շատ կարևոր է նաև կենտրոնանալ կրթության բովանդակության վրա, այդ աշխատանքը պետք է կատարվի։ Երկրորդ դիտարկումը, որ ուզում էի անել, ես 2017 թվականին եկա եւ մի կիսամյակ դասավանդեցի Հայաստանում, ամերիկյան համալսարանում, բայց կարող էր ուրիշ համալսարան լինել, դա այդքան էլ էական չի։ Դասավանդում էի բակալավրիատի 3-4 կուրսի ուսանողներին եւ նրանց հիմնականում ուզում էի բացատրել, որ շատ կարեւոր է ուսանողի կողմից ինքնագնահատականը, որ ինքնագնահատականը լինի ճիշտ, ոչ շատ բարձր, ոչ շատ ցածր։ Եվ կարևոր է նաև, որ գիտելիքը պետք է լինի մրցունակ միջազգային առումով։ Եվ պետք է նշեմ, որ 30 ուսանողներից, ովքեր որ սովորում էին այդ կուրսում, առնվազն 7-ը, որոնց մասին ես գիտեմ, հետո մագիստրական իրենց կրթությունը շարունակեցին արտերկրի լավագույն հաստատություններում։ Կային, որ Լոզանի պոլիտեխնիկական համալսարան ընդունվեցին, կային, որ UCL, մեկը գնաց Կոլումբիա եւ այլն։ Այսինքն լավագույն ստանալով Հայաստանում բակալավրի կրթություն, նրանք կարողացան շարունակել իրենց կրթությունը մագիստրոսի աստիճանի արտասահմանի լավագույն բուհերում, այսինքն այս ամեն ինչը հնարավոր է, ուղղակի պետք է մեզանից յուրաքանչյուրը հավատա իր ուժերի վրա, փորձի գործել եւ փորձի պահանջել, պետք է պահանջի դասախոսը ուսանողից պետք է պահանջի գիտելիք, այլապես չպետք է գնահատական նշանակի եւ ուսանողն էլ դասախոսից պետք է պահանջի այնպիսի գիտելիք, որի որ կարիքը կա ոչ միայն Հայաստանում շատ կարևոր է, բայց ոչ միայն Հայաստանում, այլև միջազգային մակարդակով։ Ես կուզեմ 3 կետեր ասել, ուրեմն Հայգազյան համալսարանը դարիներ առաջ, երբ որ Սփյուռքի նախարարությունը գար, Սփյուռքի նախարարության հետ եւ Արցախի արտաքին գործոս նախարարության հետ համաձայնություն ուներ, որ տարեկան թրությամբ երկու երիտասարդ կուղարկեին Լիբանան եւ Հայգազյանը գողոքար ամբողջ ծախսերը 5 շաբթվա վրա մեր բարդականություններ այս երիտասարդները Լիբանանահայության ծանոթացնենք եկեղեցիներուն, ակումբներուն, միութենական կորձունեություններուն, դպրոցներուն։ Եվ այս երիտասարդները գուկային Հայաստան եւ կփոխանցեին թե ինչ սորվեցան եւ նորություններ կմցնեին Հայաստանի տարբեր ոլորտներում մեջ։ Ասիկա լավ գետ մնե որ գրնանք այդ վերագենտանացնել։ Պայման չէ ոչ միայն Հայգազյանը, բայց խաղապար մնե։ Երկրորդ կետը մենք ունենք Սփյուռքի ուսումնասիրության կենտրոն համալսարանի մեջ, որ գրգին տարեկան թրությամբ 1 կամ 2 գիտաժողով կգազմագերբենք եւ նյութերը մինչեւ այսօր եղած են Սուրիա հայությունը, Հունաստանի հայությունը, Գիբրահայությունը, Արաբական ծոցի հայությունը եւ այլն եւ դարբեր
մասնակետներ ու կան աշխարհի 4 կողմեն եւ Հայաստանեն ագունենանք մասնակետներ։ Այս գաղափարը առնելով մենք կրնանք մասնակետներ առնել համալսարանական մասնակետներ, այսինքն եւ այսպիսի գիտաժողով մանել Հայաստանի մեջ եւ նայենք Հայաստանի գարիկի ինչ է եւ անոր հիման վրա օգտակար դառնա Հայաստանի սփյուռքը, այսինքն սփյուռքեն լանատ մասնակետները։ Իսկ երրորդ կետը Հայգազյանը համասկայնի հետ Լիբանանի մեջ համացանչում ունի, որ աշակերտ մեր ընկերային ծառայություն, գուսանի կամ հոգեբանություն պետք է շարունակել ուսումը Հայաստանի մեջ, մաստերզն է հայագիտություն, պետական համալսարանի մեջ, որ մե իդ կծառայե քաղաքի մեջ, օրինակ Ֆրանսա կամ Կիպրոս, հայկական քաղաքի մեջ կամ Հայաստանի մեջ աշխատի որոշ տարիներ բարդական են աշխատելու։ Գերգին պայման չեն ունենալը, աս քաղաքարով կրնա նոր համամեջ տեղ գալ։ Շնորհակալություն։ Հիմա անցնենք հանդիսատեսի հարցերին, շնորհակալություն իմ հարցերին պատասխանելու համար։ Ուրեմն ձեր կարծիքով Հայաստանում գիտության որ ուղղությունների վրա պետք է կենտրոնանալ, գիտության որ ուղղություններով մենք կարող ենք ավելի մրցունակ լինել աշխարհում։ Չգիտեմ։ Այդ հարցը ինքան շատ են տվել, իսկ 20 տարի է այդ հարցը միշտ լսում եմ, որ ուղղություններով խորանանք եւ այլն։ Դա շատ դժվար է այդ հարցին պատասխանել, ինձ թվում է ոչ մեկ այդ հարցին չի կարող պատասխանել։ Դա ինքը ինչ որ process ասես քաոսային գնում է, երևի ինչ որ պետությունը, չգիտեմ, ովքեր պետք է իրենց վրա պատասխանատվություն վերցնեն, որ ասեն գիտությանը այս ճյուղը զարգացրեք, այս ճյուղը ոչ։ Պատկերացնում եք դրա պատասխանատվությունը։ Ինչ որ 100 Նոբելյան մրցանակակիրներից կազմված մի հատ կոմիտե է, որ պետք է գա ասի Հայաստանում այս ճյուղը զարգացրեք, մյուս ճյուղը ոչ։ Կառավարությունը հաստատ դա չի կարող անել, նախ կոմպետենտ չեն, որ անեն, աշխարհում տենց կոմպետենտ կառավարություն չկա, որ տենց բան կարող անեն, գիտնականները հաստատ դա չեն անի, ոչ ակադեմիայի մակարդակով, ոչ մի բանի մակարդակով, որ այդ ձեր հարցի պատասխանը բարձ եք տվել, որ չգիտեմ դուք չեք տվել, ուրիշներն են տվել այդ հարցին, ես պատասխան չունեմ, փողանց։ Ինձ թվում է ես ունեի, բայց եթե Գարիկը չունի, ես էլ չունեմ։ Ես կարծում եմ, որ մենք հայերով պիտի որոշումներ կայացնենք ընդհանրապես, այսինքն կարծել թե բոլոր ուղղություններով մենք կարող ենք լուրջ հաջողություններ գրանցել, ինձ թվում է դա անմտություն է։ Բայց այստեղ մի ուրիշ վտանգ կա, որ հանկարծ այնպես չլինի, որ մենք այս փուլում որոշակի էմոցիոնալ ինչ-որ պրոցեսների մեջ ենք, հասկանալի պատճառով ազգովի եւ որպես պետություն, պետականություն եւ մենք մեր բոլոր որոշումները բխեցնենք այդտեղից։ Ես ինքս ինձ վրա զգում եմ, թե ինչքան է ազդում Հայաստանի Հանրապետության շուրջ ստեղծված այս իրավիճակը, այդ տագնապային իրավիճակը իմ որոշումների վրա։ Իմ հույզերը բնական է արտացոլված են նաեւ իմ որոշումների մեջ։ Բայց մյուս կողմից իհարկե ես հասկանում եմ, որ դրանք անխուսափելի են։ Պատահական չի, որ մեր հիմնադրամը հենց քվանտային համակարգերի ստեղծման կամ դրանց համար մասնակիցների պատրաստման, հիմա նաև մտածում ենք բիոինֆորմատիկայի ոլորտում կրթական տարատեսակ ծրագրեր իրականացնելու, չգիտեմ կստացվի թե չէ, էլի կախված է փողից։ Բայց բնական է, որ այն process-ները, որոնցում մեր հիմնադրամը, իմ քայլը հիմնադրամը գործընկերների հետ ներգրաված է դրանք, մասնավորապես այս փուլում մենք քննարկում ենք Երևանի պետական համալսարանում համակարգչային գիտությունների կենտրոնի ստեղծման հնարավորությունը, խոսում է ավտոնոմ սարքավորումների ոլորտում մեծ կարողանակություններ հավաքելու, արհեստական բանականության։ Ես կարծում եմ, որ այս ամենը անխուսափելի է։ Ես չգիտեմ սա արդյոք ամենաճիշտ ճանապարհն է թե ոչ, բայց ես ասում եմ, որ այսօրյական հայաստանյան պայմանների համար, քանի որ մեր սրտում, մտքում, մեր հոգիներում բոլորիս կա գրեթե նույն երազանքը, այդ մեզ համախմբում է, դա Հայաստանի շուրջ այդ անվտանգության ապահովումն է եւ այդ ստրեսի ու տագնապի կառավարումը, որպեսզի մենք մտնենք ստեղծագործ
մի նոր փուլ, հասկանալի է դա արտացոլված է լինելու։ Բայց մյուս կողմից ինձ կհարցնենք, ասեն լավ, մեզ լավ կառավարիչներ պետք չի, մեզ լավ մենեջերներ պետք չի, լավ փիլիսոփաներ պետք չի, իսկ ով է ասել, որ ժամանակին եթե մենք հենց սոցիոլոգիայի մեջ մեծ ռեսուրսներ դնեինք, փիլիսոփայության, միջազգային հարաբերությունների, դիվանագիտության, քաղաքագիտության մեջ այսօր ստիպված կլինեինք մտածելու ավտոնոմ սարքավորումների մասին, ինչը վատ չի։ Տագնապն է մեզ բերելու մեծ նվաճումների։ Վատ չի, բայց ուզում եմ ասել, որ ես էլ չգիտեմ, որն է ամենաճիշտը։ Շնորհակալ եմ։ Ես ամիսերու հետ համաձայն եմ, որ չես կրնար որոշել այդ որողությունները հետևես կամ հետապնդես։ Մի բան գիտենք, որ բոլորը չեն կարող, պետք է ընտրենք։ Եվ կարելի է մի մոտեցումը դա է, որ նայենք վերջի 20 տարին բնականորեն որողությունները զարգացած են Հայաստանում եւ փորձենք ալորմես սովորենք երիտասարդները կամ հավաքան ինչ ուղղությունով գնում է եւ իբրև ինֆորմացիա զանոթանանք եւ տեսակը փորձենք այդ պատասխանը այդ հարցումը պատասխանենք։ Դասում այն հարցի վերաբերյալ նախ եւ առաջ մի քիչ հստակեցում մտցնեմ իմ պատասխանի առումով։ Եկեք ելնենք այս սկզբունքից, որ բոլոր գիտությունները պետք է ունենան արժանապատիվ ֆինանսավորում, այսինքն կամայական ուղղությամբ աշխատող գիտաշխատող պետք է կարողանա արժանապատիվ կյանք վարել։ Դրանից հետո նոր մտածենք, թե պետության համար ինչ որ գերակա ուղղություն կա, թե չէ։ Այդ դեպքում ինձ թվում է մի շատ կարևոր չափորոշիչ է պետք հաշվի առնել, որ պետք է ֆինանսավորել որակյալ գիտություն։ Այսինքն եթե 5 տարի, 10 տարի հետո չեմ ցանկանում որ այդպես լինի, բայց ինչ որ ուղղությամբ պետությունը մեծ ներդրում է իրականացրել, թող լինի քվանտային ֆիզիկա, թող լինի ինչ որ ուրիշ ուղղություն։ Բայց տեսնում ենք, որ դա արդյունքի չի բերել, որակյալ գիտություն չի ստեղծվել դրա արդյունքում, ուրեմն դրանից պետք է դասեր քաղել։ Մյուս կողմից, եթե միաժամանակ տեսնում ենք, որ աստղագիտության ոլորտում ունենք առաջատար գիտնականներ, ովքեր որ միջազգային որակի գիտություն են ստեղծում, բնականաբար պետք է պետությունը ամբողջ ուժով, ամբողջ ֆինանսներով նեցուկ կանգնի այդ գիտնականներին, որ իրենք շարունակեն այդ որակյալ գիտությունը ստեղծել։ Ու ընդ որում, եթե մի ուղղությամբ ճեղքում տեղի ունեցավ, դա կարող է լինել վարակիչ մյուս ուղղությունների համար։ Այսինքն իմ կարծիքով գիտության ֆինանսավորման, գիտության աջակցության հարցում պետությունը պետք է առաջին շեշտադրումը դնի գիտության որակի վրա։ Հետո մնացածը կարող է դրա հետևանքներ որպես հանդես գալ։ Ու երկրորդ բանն եմ ուզում շեշտել այդ կոնտեքստում, այդ համատեքստում, որ ես ինքս լինելով ճշգրիտ գիտությունների մասնագետ, երևի ամենամեծ պաշտպանն եմ հումանիտար գիտությունների ֆինանսավորման, որովհետև շատ կան իմ շրջապատում մարդիկ, ովքեր որ ֆիզիկոս են, մաթեմատիկոս են ու ասում են, դե Հայաստանում բարձր տեխնոլոգիաները դա է, որ գումարաբերում Հայաստանին, պետք է միայն այդ ուղղությունները ֆինանսավորենք, բայց սպասեք մեկ րոպե, կա հայագիտություն, կա ազգագրագիտություն, կա հանագիտություն, այլ չեմ կարող թվարկել բոլոր այն հումանիտար ուղղությունները, որոնք որ մեր ազգի համար ունեն մարտավարական նշանակություն, այսինքն այդ բոլոր ոլորտներին պետք է լինի նույնքան, առնվազն նույնքան ուշադրություն պետության կողմից եւ մասնավոր սեկտորի կողմից, ինչքան STEM ուղղություններին։ Ես ալ իմ գարկից պատասխան չունիմ այսպիսի հարցումի, բայց կհավատամ քիչ առաջվա ասածից, որ Սփյուռքը եւ Հայաստան միասնաբար պետք է կողքովիկան ասնյութին շուրջ մասնակետներ եւ որոշեն թե ինչ ոլորտն է որ պետք է զարգանա կամ առաջ դիմե կամ նորություններ մտնի Հայաստանի գրթական ոլորտի մեջ։ Ես ասկերին կհավատամ։ Շնորհակալություն, մի հարց էլ հանդիսատեսից, ինչպես կարող ենք միավորել Սփյուռքի երիտասարդ գիտնականների ներուժը, որպեսզի կարողանանք միասնական գիտական աշխատանքներ կատարել եւ որը կնպաստի Հայաստանին, Սփյուռքին եւ նաեւ ինչ Արցախին։ Մեր գիտնականների ներուժը ինչպես միավորել։ Երիտասարդ գիտնականների թե ընդհանրապես Սփյուռքի
ինչպես ներգրավել այդ ներուժը, որպեսզի պետք է մտածել։ Ես փոխանցեմ ովքեր արդեն հասցրել են մտածել իրենց, հետո վերջում բայց Գարիկը բան դիրքում է, էլի հենց առաջին իրեն միշտ հարցնում, չի հասցնում։ Մեր բախտը բերել է։ Եկեք, ես էլ կմտածեմ։ Այդ դեպքում, այսինքն, ես եթե հարցին մի կողմից եմ նայում, իսկ իրանք այլ կողմից, այս դեպքում մենք օբյեկտը բոլոր կողմերից կարող ենք ուսումնասիրել եւ մեր գիտական աշխատությունները ավելի նպաստավոր կլինեն Հայաստանի համար։ Խոսքը գնում է հենց երիտասարդների, այսինքն ուսանողների եւ երիտասարդների ներգրավման, որովհետեւ շատ մարդիկ, ովքեր Ռուսաստանյան Սփյուռքում են ապրում, նրանք պատկերացում չունեն միջին արևելքում ապրող հայերի գիտական պոտենցիալի մասին, գիտական փորձի մասին, ավելի sense այս կողմով է հարցը։ Ես երևի մի փոքր ինչ-որ բարդ հարց եք տալի իրականում, պատահական չի, որ շատերը խուսափում են միանշանակ պատասխանելուց։ Ես ուղղակի մի նկատառում կարող եմ անել ձեր վերջին բերած օրինակի կապակցությամբ, որ ձեր բերած հենց ձեր խնդրում, ձեր բարձրաձայնած խնդիրը կարևորում է Հայաստանի որպես պետության գոյությունն ու ներկայությունը։ Ու հենց թվում է իրոք, եթե ուզում ենք մենք միավորենք Սփյուռքի գիտական ներուժը, ծառայեցնենք ոչ միայն Հայաստանին, նույնիսկ գլոբալ մակարդակով համաշխարհային խնդիրները լուծելու համար, Հայաստանը կարող է լինել հենց այդ կապող օղակը, բոլորին միավորելու։ Ես անձամբ ունեմ PhD ուսանող, ով պաշտպանեց 1 տարի առաջ, որը Ռուսաստանում է սովորել, էլի Մոսկվայում, Սկոլտեխում է ավարտել համալսարանը, եկել է Հայաստանում իմ ղեկավարությամբ արել է PhD-ին, հետո postdoc եկել է Փարիզ, հետո կարող է գնա ուրիշ երկիր։ Այսինքն իմ կարծիքով մեր բոլորիս ջանքերն ու ուժերը կարող են միտված լինել Հայաստանի գիտական պոտենցիալի առավելագույն օգտագործմանը։ Եվ այդպես ոնց որ ութոտանի սխեմայով կարող ենք զարգացնել այդ ցանցը, որպեսզի կարող լինել կապնվել արդեն աշխարհի տարբեր երկրներում գտնվող հայ գիտնականների հետ։ Ու մի նկատառում էլ անեմ, զուտ անձնական, ես երբ որ համեմատում եմ կան այլ երկրներ, որոնք որ մեծ համայնքներ ունեն արտերկրում։ Երբ որ համեմատում եմ թե Հայաստանում հայ համայնքը ինչպես է կապված Հայաստանի հետ, ինչպես են կապված իրար հետ, մենք միշտ սիրում ենք քննադատել, բայց իրականում շատ Սփյուռք ունեցող երկրների համեմատ հայ համայնքը ավելի կազմակերպված է եւ ավելի շատ է կապված Հայաստանի հետ։ Դա չի նշանակում, որ ուղղակի պետք է բավարարվենք եւ առաջ չգնանք, բայց իմ կարծիքով հենց դրանից ելնելով, այդ դրական իմպուլսից ելնելով պետք է դա զարգացնելու, դա կնպաստի հենց ձեր ուզած նպատակներին հասնելուն իմ կարծիքով։ Ես համաձայն եմ, որ դժվար հարց է եւ հեշտ պատասխան չկա, բայց մի մոդեցումը դա է եւ մեր ամերիկյան համալսարանում այս մոդեցումը փորձում ենք գործածել որքան որ գնանք, որ երբ որ գիտնական խումբը թիմում է գրանտի համար, ասենք թե proposal, այդ proposal-ը խումբը եւ արտասահմանից եւ Հայաստանից
Եվ ֆիզիկապես պետք չունի նույն դեղը լինեն, կրնան տարբեր դեղեր լինեն, բայց թիմեն միասին, ֆինանսավորությունը որ ստանան, արդեն համատեղ կրնան այդ պրոժեկտի վրա աշխատեն։ Եվ ադի առաջի քայլն է, որ արդեն երիտասարդները, գիտնականները իրար հետ աշխատեն, համատեղ ծանոթանան, միասին աշխատեն եւ համատեղ պրոժեկտներ ունեն եւ հետո որ դա հաջողվի միս անգամ արդեն կրնան ընդլայնացնեն դա։ So դա մի մոդեցում է։ Որպեսզի կարողանանք պատասխանել, թե ինչպես կարելի է համատեղել ջանքերը, մեկտեղել մեր քայլերը եւ ամենաարդյունավետ ճանապարհը գտնել ներուժի օգտագործման, նախ պետք է իմանանք ով կա, ում ունենք, որտեղ կան, ինչ հաջողություններ են իրենք գրանցել եւ որքանով են իրենք պատրաստական իրենց մասնակցությունը ունենալ։ Այս առումով պիտի ասեմ, որ Սփյուռքի գործերի գլխավոր հանձնակատարի գրասենյակը շատ կարևոր աշխատանք է կատարել, քարտեզագրել է մասնագիտական մեր ներուժը։ Եթե ես ասեմ, որ դա 100%-ով արտացոլում է այն, ինչ մենք երկիր մոլորակի վրա ունենք, լուրջ չի։ Ես չեմ էլ պատկերացնում այնպիսի փաստաթուղթ, որը 100%-ով կարտացոլի, բայց մենք բավականին լավ փաստաթուղթ ունենք, ինչը մեզ նախ հնարավորություն է տալիս հասկանալու, թե ինչպես եւ ում ինչ ճանապարհով կարող ենք կապել գիտական ինստիտուտների հետ։ Այ մենք խոսում ենք գերազանցության կենտրոնների մասին։ Այդ գերազանցության կենտրոնները ինչպես այստեղ Հայաստանում գործող գործունեություն ծավալող ընդ որում առանձին դեպքերում փայլուն գիտնականների կողքին մենք չենք պատկերացնում, որ չլինեն այն մարդիկ, որոնց մասին դուք հիշատակեցիք, որովհետև դրսի կարողունակությունները, գիտական նորույթները, նորարարությունները, տեխնոլոգիական այդ տրանսֆերները, մենք այդ գանձը, որ մենք ունենք, պիտի օգտագործենք։ Դա համահայկական, գիտական, մասնագիտական ներուժն է։ Այստեղ շատ կարևոր է իհարկե նաև բուհերի դերը։ Մենք սովորենք կրկին անընդհատ բուհերի մասին այսպես թերահավատորեն խոսել ու շատ տեղին, բայց դա չի նշանակում, որ մենք չպիտի փոխենք այս իրավիճակը։ Այ բուհերի կենտրոններում ներսում գործող ու ձևավորվելիք կենտրոններում, որտեղ ֆոնդերը, գիտության պետական կոմիտեն, ինչու ոչ նաև մասնավոր հատվածը, բիզնեսը շատ կարևոր է։ Մի տեսակ մենք խուսափում ենք, ասենք, որ գիտությունը պիտի չգիտեմ ինչու, այդ ինչ կարծրատիպեր են առհասարակ։ Մասնավորի կողմից հետազոտական ինստիտուտներին իջեցվող պատվերները կենսական նշանակություն ունեն։ Օրինակ, տարբեր երկրներում աշխարհի, չգիտեմ, եթե խոսենք ոչ տեխնոլոգիական ուղղություններից, ասենք գյուղատնտեսության ոլորտից, թեև այնտեղ եւս ագրոտեխ կտորը շատ ներկա է, բայց այնուամենայնիվ մի ամբողջ մարզի պատվերները վերցնում են բուհերը, բուհերի ներսում գործող կենտրոնները։ Իսկ այն նոր եկող, տակից եկող ուսանողներն էլ բնականաբար պիտի ունենան ուժեղ գիտական ղեկավարներ, որոնք եւս կարող են լինել այն մարդիկ, որոնց մասին դուք նշում եք։ Այ երբ որ գործընկերս խոսում էր ֆաստի ծրագրի մասին, ես մեր բարեբախտաբար շատ են հիմնադրամները, որոնք պատրաստ են փող դնել այդտեղ։ Ես ուզում եմ մենք առերեսվենք դժվարությունների հետ, բայց նաև չմոռանանք, որ այնուամենայնիվ դաշտում գործող դերակատարներ կան։ Գիտության կոմիտեի այն ֆինանսական, գիտության ֆինանսավորման քաղաքականությունը եւս մշտապես պիտի դեպի բարձրացման գնա։ Սա նշանակում է, որ մենք այդ պրոֆեսորներին, այսինքն Հայաստանում պրոֆեսորիատի ինստիտուտ ձևավորելու լավ նախադրյալներ ունենք։ Դե եթե մենք սրան գումարում ենք նաև մասնավորի բիզնեսի պատվերները, սա իհարկե մեծ հաջողություններ է մեզ խոստանում։ Ես պատկերացրեք երկրագիտության ֆակուլտետում տասնամյակներ շարունակ օրինակ Զանգեզուրի պղնձամոլիբդենային կոմբինատը մի հատ պատվեր չի իջացրել։ Հիմա ասենք մենք էլ ինչի մասին ենք առհասարակ խոսում։ Մի ուսանող ես չեմ ճանաչում, որ որևէ խոշոր
Շատ լավ։ Հետևաբար բարձրագույն կրթությունը տարիների ընթացքում կտրվել է նաև մասնավոր հատվածից։ Մենք օրինակ ես ինքս պատկերացնում եմ այս պահին նաև հենց այդ նույն process-ի մեջ ենք ֆակուլտետներում մենք պետքա ամբիոններում մենք պետքա նաև այս process-ները առաջ տանենք, որովհետև կտրվածությունը տնտեսությունից դա բերելու է նրան, ինչը մենք այսօր ունենք։ Մասնավորները իդեպ պետք չի շատ հեռու գնալ։ Պետությունը ինքը երկու ճանապարհ ունի իմ կարծիքով, ես ի պատասխան առնակի իհարկե ասեմ, համերգը բանավիճենք մի քիչ ավելի հետաքրքիր կանցնի։ Երկու ճանապարհ ունի։ Կամ ինքը հստակ պատկերացնում է, գիտակցում է, թե ինչպիսի պետություն է իրեն պետք եւ դրա տակ համապատասխան վերևից ներքև ուղղահայաց պատվերներ է տալիս հետազոտական ինստիտուտներին։ Կամ երկրորդ ճանապարհը կա, օրինակ բիզնեսները այդպես եւս վարվում են։ Ասում են մի հատ ուսումնասիրեք աշխարհում ինչ կա, որ ուղղություններն են, որ կարող են մեզ բերել մեծ նվաճումների։ Սա եւս աշխարհի տարբերակ է։ Ուրեմն կորձակցելու նկատմամբ 2009 թվին Student Life-ի մասին խոսիմ, ոչ ամբողջ Հայկազյանի։ Student Life-ով մենք որոշեցինք, որ սպորի խումբերով, բասկետ, ֆուտսալ, պինգ-պոնգ պիտի այցելենք հայկական տարբեր քաղաքներ եւ այս մեկը գրցանք կատարել մինչեւ տնտեսական դակնապ, Կիպրահայության ծանոթացանք, Եգիպտահայության եւ մինչեւ Հայաստան եկանք 2019-ին Արցախ ալկացինք խումբներ երիտասարդներով եւ 1000 քիթ նվիրեցինք Արցախի պետական համալսարանին եւ ծանոթացանք համալսարանի երիտասարդներուն։ Ուրեմն այս տարի մենք ունեցանք գսեմ ասում կորձակցության նյութի շուրջ ինչպես կրնանք կորձակցել Սփյուռք, Հայաստան կամ Սփյուռքը իրար հետ։ Մենք ունեցանք MUN Club for Model United Nations եւ ունեցանք մեր առաջին կոնֆերանսը 350 երիտասարդ եկավ դպրոցական աշակերտներ եւ համալսարանական աշակերտներ Լիբանանի բոլոր տարածքները։ Եվ մենք ուզեցինք եւ որոշած ենք, որ այս մեկը դիտենք հայկական քաղաքներու հետ։ Եվ ուտիրախ ունենք 5-6 քաղուտ, որոնց մերուկ են վստահենք Կիպրահայությունը եւ սեպտեմբերին Բարսելոնա պիտի երթանք կոնֆերանսիմը եւ հոն Բարսելոնայի հայության պիտի ծանոթանանք եւ իրենց ալ պիտի հրավիրենք մեր կոնֆերանսին։ Ասա այս տարի չէ, հաջորդ տարին։ Հիմա MUN ինչպես կզարգացնե երիտասարդին, ունի շատ լուրջ research պետք է անցնի, որ պիտի մասնակցի MUN կոնֆերանսի, debate-ի իր ցիրկերը գլաբացնե եւ public speaking-ի եւ շատ հստակ բարելավում ունենաս, որովհետեւ լուրջ պետք է աշխատի սիբր անց։ Սա ասեբով ալ գզարկացնե անցին, այդ որ կմասնակցի բարձ սպորի չի նման իր, այսինքն։ Ես ուզեցի ասելու գեդերը ասել, որ իբր student life մենք ինչպես սկսած ենք կորձակցել եւ գուզենք շարունակել կորձակցելը Սփյուռքի եւ Հայաստանի հետ։ Շատ լավ, ես էլ վերջում մտածեցի ես բոլորի ասելուց հետո թե ինչ ասեմ։ Շատ լավ է, որ կան Սփյուռքում շատ կազմակերպություններ, ֆոնդեր եւ այլը, բայց եթե տեսնենք, էլի բարձան մի քիչ վերևից նայեմ, էլի այս ամեն ինչին, այդ բոլորին կապող ու ձեր հարցի հենց հիմքը բան ընկած էր նա, որ դուք հայ եք։ Այսինքն այս բոլոր ֆոնդերը, այս ամեն ինչերը կապող մի պարամետր կա, դա հայ լինելն է։ Իսկ եթե դու հայ չես, շուտ դու access չունես այս ամեն ինչին։ Օրինակ ֆրանսիացին չի կարող այս ամեն ինչից օգտվել, չէ՞։ Բան չեմ ասելու։ Դա ճիշտ է, որովհետև աշխարհը բաժանված է, բոլոր ազգերը sense վիճում են, բառն անում, գիտենք։ Բայց ես իմ խորհուրդը հայ երիտասարդներին կլիներ, որ երբեք չկապեք ձեր ապական, ձեր հույսը այն փաստի հետ, որ դուք հայ ազգի եք։ Դա սխալ է, չի կարելի։ Իմ ամբողջ այսօրվա խոսալու իմաստը հենց դա էր, որ ձեզ տեսեք որպես աշխարհի քաղաքացի։ Աշխարհում շատ ֆոնդեր կան, որտեղ էլի դուք կարող եք դիմեք։ Դուք կարող եք ինտերնետով ամեն ինչ սովորեք։ Ձեր հույսը ապագան մի փակվեք։ Ես չգիտեմ, երևի իմ կյանքի փորձից է գալի, ես կյանքումս իմ ազգային պատկանելիությունը երբեք ոչ մի պարամետրերով չի օգտագործվել իմ կարիերայում, իմ բանում, իմ ծանոթների բարեկամների մեծամասնությունը հայ ազգի չեն։
Եվ ես դրա մեջ ոչ մի խնդիր չեմ տեսել, որովհետև իրենք շատ բարձր մարդիկ են։ Ես իրենք շատ եմ սիրում, իրենք ինձ են սիրում ոչ թե նրա համար, որ ես հայազգ եմ, ու ես էլ իրենց չեմ սիրում, որ իրենք հայազգի չեն, դա կապ չունի, դա ուրիշ պարամետրային դաշտի մեջ է գտնվում։ Ես մեր երիտասարդներին խորհուրդ եմ տալի շատ սովորեն, ամեն ինչ անեն, օգտվեք, պետությունն էլ ձեզ կօգնի, բոլորն էլ ձեզ կօգնեն, շատ լավ որ դուք հայազգի եք, ես շատ ուրախ եմ, ես եմ հայազգ եւ այլ։ Բայց ձեր ապագայի պլանները կազմելիս երբեք չլինեք այն դիրքերից, այն հիմնակետը չդնեք նրա վրա, որ դուք հայազգ եք, ուրեմն իմ համար սա պետքա հեշտ լինի, ուրեմն իմ համար այս դուռը պետքա բացվի, ուրեմն ես ավելի շատ կամ ավելի քիչ հնարավորություն պետքա ունենամ։ Դուք եթե տենց լինի, ես էլ եմ կրկնում, մեր կլիմայի փոփոխությամբ եւ բանով թող ուրիշ ազգերը զբաղվեն, մենք չանենք։ Թող մենք գլոբալ փոփոխություններին, գլոբալ խնդիրներին չխառնվենք։ Տենց ո՞նց կլինի։ Տենց չի լինի։ Ուրեմն մենք առանձնանանք, չէ, միշտ բաց եղեք, էլի, միշտ մտածեք, որ դուք աշխարհը ձեր առաջ բացված է։ Շատ լավ է, որ դուք հետազոտում եք, գնացել եք, տեսեք Լիբանանում հայկական համալսարաններ, շատ ուրախ եմ, թող շատ լինեն, թող միլիոններով լինեն, թող աշխարհի ամենահարուստը լինեն, ես կողմ եմ այդ ամեն ինչին, բայց ես չեմ ուզում, որ ձեր առաջ շարժվելու, առաջ կյանքում պլաններ կազմելու, ստրատեգիական բաների պարամետրը լինի ձեր ազգային պատկանելությունը, դա շատ սխալ բան է։ Ես դրան դեմ եմ։ Կարող է դա պոպուլյար չի, ես լավ հասկանում եմ, բայց փառքած ես քաղաքական գործիչ չեմ, ոչ մի պարտիայում չեմ մտնում, ես հաստատագետ եմ, ելի եմ կրկնում, ես վերևից եմ միշտ նայում ամեն ինչին, ես դրա իրավունք ունեմ, այնպես որ օգնել Հայաստանին ամեն ինչով շատ ուրախ ենք, բայց միշտ հիշեք, որ Հայաստանը աշխարհում է գտնվում։ Եթե աշխարհը չկա, Հայաստանն էլ չի լինի։ Եթե դուք գլոբալ խնդիրները չլուծեք, եթե դուք գլոբալ չմտածեք, եթե դուք գլոբալ ամեն ինչի չնայեք, այս աշխարհը վերջում կործանվելու է հաստատ։ Ու եթե կործանվի, կործանման պատճառը դա է լինել, որ բոլորը այն բանի պատմությունն է, չէ՞, որ ամեն մեկը մի կողմ է քաշում, չէ՞, ու ոչ միտեղ չի գնում։ Վերջը դա է լինելու։ Ես մի քիչ պեսիմիստ եմ աշխարհի նկատմամբ, էլի, այտենց օպտիմիստական շատ բան չունեմ, եթե մի բան բրկի այդ տեխնոլոգիաները, բիզնես աշխարհը երևի կարողանա հանի այս վիճակից մեզ, որտեղ բիզնեսը մի քիչ ավելի լայն է նայում աշխարհին, քան այս մյուս բաները, էլի։ Բայց իմ խորհուրդը դա կլինի, մի քիչ ավելի գլոբալ փորձեք նայեք ամեն ինչին։ Շնորհակալություն ձեր հարցի համար եւ ձեր պատասխանների, ճիշտ է, ձեր խորհուրդը տրված էր գլոբալ մտածելու համար, բայց մեր վերջին հարցը հենց լոկալի մասին է եւ կարեւոր հարց է եւ դրա համար ուզում եմ կարդալ ինչպես կարող է Հայաստանը եւ Սփյուռքը ամրապնդել համագործակցությունը Արցախի կրթական համակարգի հետ, արդյոք այնինչ որ հիմա գոյություն ունի բավարար է, թե պետք է ընդլայնվի։ Բարդ հարց է, թողեմ Հայաստանը եւ Սփյուռքը ինչպես պետք է ամրապնդի համագործակցությունը Արցախի կրթական համակարգի հետ։ Քաղաքական հարցերը մի քիչ բնականաբար, բայց անպայման Արցախը մարդու իրավունքների խնդրի հետ է կապված, ազգային փոքրամասնությունների խնդրի հետ է կապված, անպայման ամեն ինչով ինձ թվում է թե Հայաստանը, թե Սփյուռքը մենք պետք է ամեն ինչ անենք, որ Արցախի ինքնությունը, իրեն դեմքը, իրենց իրավունքները որպես ազգային փոքրամասնություն լինեն պաշտպանվեն եւ այլն։ Ես վերջերս մի հատ շատ բարձր պաշտոնյա եվրոպական իրեն հետ հարցազրույցություն էի խոսում ենք հենց Արցախի հարցով, ինձ ասում են ինչ խնդիր կա, դե թող Արցախը լինի եւ բանի մաս, այդ Ադրբեջանի մաս կա։ Ես ասի գիտեք, եթե մեր հարևանը լիներ Նորվեգիան, ես ոչ մի խնդիր դրա հետ չէի ունենա։ Առաջի հերթին խնդրեմ, ես նույնիսկ կուզեի Հայաստանը մտնել Նորվեգիայի մեջ։ Եթե տենց խնդիր բացվեր էլի, բայց եկեք իրականության հետ շփվենք, իրականությունը նայենք, էլի, իրական աշխարհը ուրիշ աշխարհ է, մենք ուրիշ աշխարհում ենք ապրում եւ
պատճառը, որ մենք փորձում ենք օգնել Արցախին եւ այլն, հենց դա է առաջի հերթին գալիս է փոքրամասնության իրավունքներից, ազգային իրավունքներից։ Եթե այդ խնդիրները չլիներ, ընդհանրապես ոչ մի խնդիրներ չէին լինելու։ Այստեղ հարցը դրոշը չի։ Այստեղ հարցը բան չի, այստեղ ավելի խորն է հարցերը, դրա համար մենք բոլորս մտահոգված ենք։ Փոքր Արցախի բնակչությունը ինձ թվում է անպայման պետք է կրթական ծրագրերով ամեն ինչով։ Ես ինքս վերջերս դասախոսություն եմ կարդացել on-line արցախցի երեխաների համար եւ միշտ ասել եմ պատրաստ եմ ամեն անգամ ինձ դիմեք, ինչ եք ուզում պատմենք, պոպուլար աստղագիտություն համաձայն եմ, եթե պետք է ես երևի քիչ մարդիկ են, որ Արցախում այդքան շատ են եղել, ինչքան ես, երևի 1000 անգամ եղել եմ եւ նույնիսկ խորհրդային ժամանակներում եմ Արցախում եղել, որ ոչ մեկ չէր գնում, ես այնտեղ արշավներ էի գնում արդեն Արցախում։ Ես շատ կապված եմ եղել Արցախի հետ ու շատ բաներով եւ ինձ թվում է որ անպայման ֆունդամենտալ բան է որ մենք օգնենք Արցախում կրթության բանի հարցերին։ Ես առաջի կոչս Արցախի երեխաներին այ որ բոլորը անգլերեն սովորեն, հայրենից լավ անգլերեն իմանան, որովհետեւ իրենք պետք է շատ կոմունիկացիայի մեջ մտնեն ամբողջ աշխարհի հետ։ Ինտել բոլոր երեխաները Արցախի պետք է սոցիալական հարցերով կապվեն աշխարհի բոլոր երեխաների հետ։ Իմ առաջի կոչը եղել է օր ու գիշեր սովորեք անգլերեն, որովհետև դա ձեր բանն է, դուք դա ձեր բանն է լինելու, ապագան է լինելու։ Ու շատ էլի կոչեր եմ արել, հուսով եմ շուտով այդ վիդեոն կլինի, բայց ես երկու ձեռքով բան եմ Արցախին ու ընդհանրապես նման խնդիրներում ցանկացած պրոգրամացություն միայն Արցախը չէ, աշխարհի նման խնդիրներ էլի կան ամենտեղ։ Այդ պրոգրամացությունները, որոնք կանգնած են նման խնդիրների առաջ, իրենց պետք է ամեն ինչով օգնվի։ Այդ թվում նաև Արցախը, որ շատ դժվար է։ Ես փորձեմ այնպես ձևակերպել մտքերս, որ հնարավորինս քիչ քաղաքական կոնտեքստում լինեն, ի վերջո մենք խոսում ենք կրթության եւ գիտության մասին, բայց անկեղծ ասած վերջին տարիներին չեմ սիրում պոպուլիստական հայտարարություններ անել, դեմ չեմ որ դրանք լինեն, բայց ես միշտ փորձում եմ դրանցից ինձ զերծ պահել, երևի վերջին անգամ պոպուլիզմով հանդես եմ եկել 2018 թվին, հատկապես պատերազմից հետո ինչ չեմ հիշում, բայց մեծագույն հարգանքով որևէ պարագայում անգամ Նորվեգիայի կազմում թեկուզ եւ կեսկատակ չեմ պատկերացնում Հայաստանը, Թաթարստանի կարգավիճակում Ռուսաստանի կազմում չեմ պատկերացնում Հայաստանը, հա գրոտեսկ է, հասկանում եմ, բայց կան բաներ, որ ես այդտեղ կեսկատակել չեմ արտահայտվում ու փորձում եմ դա անել առանց պաթոսի ու պոպուլիզմի, հուսամ, ով կհավատա, ով ոչինչ, լինում այդպես։ Ես ուզում եմ, որ մենք գիտակցելով իրականությունը գիտակցելով հարցին պատասխանենք, մենք կարող եմ ասել, դե օրինակ տեխնոլոգիական լուծումներով կարելի է լուծել այդ հարցը, ասենք հեռավար կրթական տարատեսակ ծրագրերով լուծենք, բայց ես ուզում եմ մենք անկեղծ լինենք նախ ինքներս իրար հետ, այս պահին Արցախում էկզիստենցիալ խնդիր կա։ Ես ուզում եմ, եթե պիտի խոսենք Արցախից, մի հատ հասկանանք հայերով ու մեր կենտրոնական պետությունով ոնց լուծենք այդ հարցը, որովհետև մենք ուզենք թե չուզենք, մենք այդ իրականության մեջ ենք ապրում։ Հետո ես հավատացնում եմ ձեզ, եւ իմ քայլը հիմնադրամը, եւ Առնակը, եւ մեր մյուս գործընկերները խելքի կտանք, կհասկանանք կրթական ինչ, մի հատ այստեղ դորդուբեշ անենք կրթական բարեփոխումների, հետո կհասկանանք։ Ես կուզեմ, որ մի բան ասեմ այս հարցի շրջանակներում։ Ես բոլոր խնդիրների ու աշխարհում բոլոր հայերի խնդիրների լուծման բանալին տեսնում եմ ուժեղ հայկական պետականության մեջ։ Ուժեղ հայկական պետականությունն է, որ հարկ եղած դեպքում կպաշտպանի իր քաղաքացիների անվտանգությունը, շահերը, իրավունքները։ Ես այսօր չունեմ այդ պետականությունը, երևի թե ինչ որ իմաստով նաև իմ կամ իմ ընկերների սխալների հետևանքով, բոլորիս սխալների հետևանքով։ Ես այսօր արտանում եմ ու քնում եմ այն մտքով, թե ինչպես վաղը մի քիչ ավելի ուժեղ Հայաստանում արթնանամ եւ այդտեղ գծել եմ իմ պատասխանատվության փոքր,
շատ փոքր, բայց սահմանները։ Ես այդ պատասխանատվության զգացումով ու գիտակցումով եմ ամեն օր գնում գործի, որ ես ունեմ անելիք, որովհետև իմ հեռահար մտքում բնական է եւ Արցախի հայերի եւ առհասարակ մեր մոլորակի, այդ թվում եւ բոլոր մեր այն հայրենակիցների, ովքեր հայ են, բայց գլոբալ քաղաքացիներ են, ովքեր հայերեն չեն խոսում, բոլորը իմ մտքում կան, կասենք 10 միլիոն, չգիտեմ, թվեր կան 8 միլիոն, 12 միլիոն, բոլորը իմ սրտում կան։ Ես հավատացած եմ ու վստահաբար ասում եմ, Հայաստանի Հանրապետությունն է բոլոր խնդիրների լուծման բանալին, ուժեղ պետությունը, որը կկարողանա նաև հոգ տանել իր հայրենակիցների, անկախ նրանից նրանք ապրում են Հայաստանի Հանրապետության տարածքում, թե դրանից դուրս։ Յուրաքանչյուր հայ մարդու մասին հոգ կտանի բացառապես մի պետություն։ Եկեք սա ֆիքսենք։ Աշխարհի ամենաբարեկամ թվացող մեր պետությունները մեզ մենակ են թողել։ Եկեք առերեսվենք սրա հետ։ Ես մի սուբյեկտի հետ եմ մենակ հույսերս կապում։ Այնպես որ այդ խնդիրները եկեք լուծենք կամ քննարկենք ինչպես լուծենք, հետո հավատացնում եմ ձեզ լուծումները կգան։ Մենք լուծումներ մատակարարող ժողովուրդ ենք, տեսեք ինչ ժողովուրդ են նստած իմ կողքը։ Վստահեցնում եմ ձեզ, շնորհակալ եմ։ Շատ բարձ ամեն բան պետք է անենք, ամեն բան պետք է անենք, որ Արցախին փրկենք։ Իրոք այնպիսի հարց է, որին շատ պատասխան տալ չի կարելի, որովհետև շատ մեծ քաղաքական ենթատեքստ կա ամեն ինչի հետևում։ Եթե այդ հարցը տրվեր ենթադրենք 5 տարի առաջ, պատասխանը կլիներ ինչու եք միայն Արցախի մասին խոսում։ Նույն հարցը կարող եք տալ Սյունիքի մասին, ինչպես Հայաստանն ու Սփյուռքը միասին անեն, որ Սյունիքում կրթական մակարդակը բարձրանա, ճիշտ է, կամ Տավուշում կրթական մակարդակը բարձրանա։ Հիմա ամբողջ հարցը դրանում է կայանում։ Մենք պետք է բոլորս մեր բոլոր ուժերը ներդնենք նրա մեջ, որ մենք ինքներս առաջին հերթին կայանանք որպես ուժեղ մարդ, ուժեղ մասնագետ, ուժեղ անձնավորություն։ Ուժեղ անձնավորություններով հետո կկազմենք ուժեղ համայնք, ուժեղ համայնքը կկազմի ուժեղ պետություն, ուժեղ պետությունը արդեն կկարողանա նեցուկ կանգնել ոչ միայն Արցախին, այլ կարող է նաև ուրիշ հայակենտրոն, ուրիշ հայկական կենտրոններին։ Հենց որ իմ կարծիքով որպես անձ մենք այսօր միայն այդ ուղղությամբ կարող ենք աշխատել։ Ես այլ կերպ չեմ տեսնում իմ ներդրումը այդ տրված հարցի առաջ խաղացման գործում։ Իբր սպիրկահայ մենք ամեն օրվա թրությամբ մեր որոշումները գարնենք իննովածիայության Հայաստանի, Արցախի եւ իսկապես այդպես է։ Շատ հանգիստ կսեմ, ես սպիրկահայ եմ, բայց իբր լիբանանահայ շատ հանգիստ կրնամ այս սարդայություն ունենալ։ Այդ պատճառով մխիթարին սազին բես existential հարցի մեջ Արցախը մենք կփապակենք, որ Արցախը մնա մերը, հույսով ենք այդ մեկը, բայց ինչ ալլաբարական պետք է մենք միշտ Արցախի գողքին լանք։ Եթե ալ 50,000 հայ մնա, եթե ալ 60, եթե ալ 20,000։ Սա մենք միշտ պիտի փորձենք օգնել իրենց։ Ես իբր հայկազյան համասարան գսեմ, որ ինչ ալլաբարական մենք միշտ իրենց գողքին ենք։ Եվ քիչ առաջ որ հիշեցի 1000 գիրք նվիրեցինք պետական համալսարանին, մեր վերնակիրը այդ project-ին Building Bridges with Artsakh էր։ Առաջին քայլը 1000 գիրք նվիրելն էր, հաջորդ քայլը մեր աշակերտները պիտի երթային եւ 2-3 ամիս դպրոցները պիտի դասավանդեին եւ ուրիշ քայլեր ունենք, բայց բادرազմը եկավ եւ ամեն ինչ փոխվեցավ։ Ինչ ալաբարական ամեն բան պետք է անենք Արցախի համար։ Շնորհակալություն ձեզ բոլորիս, ուրեմն մենք բոլորս ունենք այստեղ պատասխանատվություն, նախ լինել գլոբալ մարդ եւ առաջինի երկիր մոլորակի բնակիչ եւ ստեղծել ուժեղ համայնքներ, ուժեղ պետականություն եւ օգնել միմյանց։ Շնորհակալություն ձեզ հետաքրքիր քննարկման համար եւ ձեզ հետաքրքիր հարցերի համար։
Ողջույն բոլորին եւս մեկ անգամ։ Ոնց եք, ինչպես է ձեր թանկագին տրամադրությունը։ Այս մի հատ այնց post-բան կա զարմանալի, գիտեք, այս բեմից դահլիճ հարաբերությունների ժամանակ, որ ասում ես ոնց եք ու ծափերով են պատասխանում, շատ բնական է ամեն ինչ։ Բայց նկատի ունեմ չես կարող էլի փողոցում ընկերոջդ հանդիպել, բարևես ասես Գագո ջան, ոնց ես, մի կե Գագոն սկսի ծափտը, չի լինի էլի, բայց այդտեղ տեսեք նորմալ է մեր միջավայրում։ Ոնց եք, ինչպես են ձեր տպավորությունները այս առավոտվա բանախոսների խոսքից, մի հատ գժական էր, չէ, ինչքան հետաքրքիր էր, ինչքան հագեցած, բայց ինչպես ասում են, սա դեռ սկիզբն էր, այս ամենը դեռ բուրըն շարունակություն է ունենալու եւ հուսամ իսկապես այս բոլոր թեմաները, որոնք իսկապես շատ արդիական են եւ բարձրացվում են, կգտնեն իրենց լուծումները համագործակցության շրջանակներում։ Շարունակելով սիրելի ընկերներ, մասնակիցներ, ես ուզում եմ ձեզ ներկայացնել հաջորդ քննարկման թեման, որը հետեւյալն է. ներդաշնակելով ավանդույթը եւ փոփոխությունը, ընդունենք մեր զարգացող ինքնությունը, հարգելով ժառանգությունը։ Ահա սա է խորագիրը հաջորդ քննարկման եւ թույլ տվեք ձեր ծափահարությունների ներքո նախ եւ առաջ հրավիրել մոդերատորին այս քննարկման մամ կրթական շարժման համահիմնադիր եւ գործադիր տնօրեն Մարինե Ղազարյան։ Խնդրում եմ համեցեք, շատ ուրախ ենք որ այսօր այստեղ եք մեզ հետ։ Խնդրեմ համեցեք, զբաղեցրեք ձեր նստատեղը եւ շարունակելով խնդրեմ մենք ենք շնորհակալ։ Շարունակելով թույլ տվեք հրավիրել նաեւ իհարկե բանախոսներին։ Եվ այսպես ՀՀ ԱԺ պատգամավոր Ռուստամ Բաքոյան։ Պարոն Բաքոյան, խնդրում եմ համեցեք։ Ահա։ Ոնց եք։ Ինչ կա չկա ԱԺ-ում։ Ողջույն։ Համեցեք, խնդրում եմ ձեր նստատեղը զբաղեցրեք։ ԱՄՆ ելի համալսարանի բանասիրական գիտությունների թեկնածու Գոհար Ավագյան։ Գոհար ջան, համեցեք, խնդրում եմ։ Շատ ուրախ ենք, որ այսօր այստեղ եք մեզ հետ։ Խնդրեմ զբաղեցրեք ձեր նստատեղը։ ԱՄՆ Հարավային Կալիֆոռնիայի համալսարանի հայկական ուսումնասիրությունների ինստիտուտի հետազոտող Գեգամ Մուղնեցյան։ Պարոն Մուղնեցյան, խնդրեմ համեցեք։ Ոնց եք։ Շատ ուրախ ենք, որ այստեղ եք այսօր, խնդրեմ զբաղեցրեք ձեր նստատեղը։ Շարունակելով, Հրանտ Դինք հիմնադրամի ծրագրերի ղեկավար Աթոմ Շաշկալը եւ հայրենադարձ կինոռեժիսոր Սաշկա Ավանյանը։ Խնդրում եմ նրանց էլ բարձր ծափահարություններով դիմավորենք։ Մինչ դուք զբաղեցնեք ձեր նստատեղերը, ես եւս մեկ անգամ թույլ տվեք հնչեցնեմ քննարկման խորագիրը եւ խոսքը մեծ սիրով փոխանցեմ ձեզ։ Եվ այսպես, ներդաշնակելով ավանդույթը եւ փոփոխությունը, ընդունենք մեր զարգացող ինքնությունը, հարգելով ժառանգությունը։ Ձեր մոտ կա բարձրախոս, դե ծափահարություններով սկսենք։ Խնդրեմ, բարի ընթացք ձեզ։ Ողջունում եմ բոլորիդ, ինչ լավ է, որ տեխնիկան հիմա աշխատում է եւ ամեն ինչ կարգին է։ Գիտեմ այսօր թեժ օր եք ունեցել, շատ շոկ է եղել, լիքը քննարկումներ եք ունեցել, իսկ հիմա սուրճից հետո պատրաստ եք վերջին նիստին մասնակցել։ Շնորհակալություն եմ հայտնում Սփյուռքի գլխավոր հանձնակատարի գրասենյակին այս հրաշալի միջոցառման համար, հրաշալի կազմակերպված է եւ մենք այստեղ տեսնում ենք երիտասարդների մի հրաշալի մեծ թիմ, պայծառ, ովքեր որ համախմբվել են այստեղ Հայաստանում մեծ գաղափարներ քննարկելու։ Այսօր մենք քննարկելու ենք շատ հետաքրքիր մի թեմա, մեր ազգային ինքնության եւ ավանդույթների պահպանման եւ զարգացման թեման։ Այս թեման շատ մոտ է ինձ, որպես մարդու մեծացել է Հայաստանից դուրս եւ երկար տարիներ ապրել է Հայաստանից հեռու եւ արդյունքում էլ նաեւ հիմնվել է մամ օնլայն հայկական դպրոցը, որպեսզի մենք կարողանանք միավորել Սփյուռքի երիտասարդներին, երեխաներին, մեծերին, մեր լեզվի, մեր պատմության եւ մեր մշակույթի շուրջ։ Եվ կարծում եմ, որ այսօր շատ հետաքրքիր քննարկում ենք ունենալու մեր բոլոր բանախոսների հետ, ում ես հիմա կխնդրեմ հերթով, որպեսզի իրենք
ներկայացնեն իրենց, մի փոքր իրենց մասին խոսենք եւ ապա անցնենք հարցերին։ Խնդրեմ, պարոն Բաքոյան, ձեզանից կսկսենք։ Շնորհակալություն, Ռուստամ Բաքոյան, Ազգային ժողովի պատգամավոր, Մարդու իրավունքների եւ հանրային հարցերի մշտական հանձնաժողովի փոխնախագահ, ես Ազգային ժողովում 2018 թվականից եմ, քվոտայով եմ ընտրվել, ներկայացնում եմ եզդիական համայնքը, բայց իմ գործունեության շրջանակը շատ ավելի լայն է, քան իմ համայնքը։ Շնորհակալություն։ Բարև ընկերներ, իմ անունս Քոհար Ավակյան է, ես հայ, սեր եւ ամերիկյան հնդիկ եմ, Ամերիկա ծնած եմ Western քաղաքը, ես դոկտորայի աշակերտուհի եմ Yale համալսարանը, սրտադենչ պատմապան դաստիարակ եւ տեսակողական արտիստ եմ, podcast ալգնեմ Name It անունով, այս տարի դված Սփյուռքի հայերուն մասին գրված We Are All Armenian քիրքին մեջ ես ալհոդված մկրեցի an interracial love history վերնակրով։ Այսօր Հայաստան եկած եմ ծնոտքիս եւ խորակրոջս հետ։ Շատ ուրախ եւ խավարդ եմ բոլորիդ հետ ըլալուս։ Բարոյձեզ, ես Գեղամ Ուղնեցյանն եմ, ես ծնվել եմ Գյումրիում, բայց կյանքից կեսից ավելին արդեն ապրում եմ Ամերիկայում, վերջին 7 տարիներին հանդիսանում եմ Հարավային Կալիֆոռնիայի համալսարանի Հայագիտության ինստիտուտի արխիվային բաժնի ղեկավարը եւ այդ շրջանակներում աշխատում եմ Սփյուռքի ժամանակակից պատմության արխիվների, այսինքն վերջի 100 տարվա արխիվների հետ, նաեւ Հայաստանի Արտի Հանրապետության վերջի 30 տարիների արխիվների, Արցախի Ղարաբաղյան հակամարտության եւ այդ ամենին Սփյուռքի տեսանկյունից նայելու ծրագրերով։ Բարև ձեզ, ես Ադոմ Շաշկալ, Թուրքիայიდან գուքամ, ես բոլսոխայ եմ եւ շատ ուրախ եմ որ խոսեմ։ Ես 4 տարի վեր Հրանտին հիմնարկ աշխատում եւ Թուրքիայի մեջ հայերու մշակութային ժառանգության մասին աշխատում եւ այս նիստին մեջնալ հուսամ թե մեր ինչպես կչանանք թե մեր հայու ինքնությունը եւ հայու ժառանգությունը բախային Թուրքիայի մեջ, բայց դժբախտաբար գարձան թե անգլերեն բիդցանամ, որովհետեւ ես իմ հայրենս սա նյութերու թեմաներու համար զորավոր չէ, դժբախտաբար շատ շնորհակալություն։ Բարև ձեզ ժողովուրդ ջան, իմ անունս Աշկա Ավանյան, ես սփյուռքահայ եմ, ով արդեն 6 տարի ապրում այստեղ Հայաստանում, հենց Վանաձորում, այդ իմ ամենասիրելի տեղը էլի Հայաստանում, ապրեք շատ, ինչ լավ է, որ դուք էլ Վանաձոր եք սիրում։ Ուրեմն ես ծնվել եմ Հյուսթոնում, Տեխասում, մեծացել եմ Մոսկվայում ու 8 տարի ապրում եմ Կանադայում, մինչև եկել էի Հայաստան, ու ես եկել եմ դեպի հայկի ծերագիրով, երևի ծանոթ եք, էլի սփյուռքահայների համար, որ գալիս են Հայաստան։ Նախորդ 3 տարի ես ամենամեծ զբաղված եմ էլի սոցիալական բիզնեսով ու նկարիչ եմ էլի։ Վանաձորում մենք աշխատում ենք այդ թեմայով, որ Arts for Social Change Connection, ու ինձ ամենահետաքրքիրը պրոգրեսը, որ ստացվում է մարզերում, քինների համար ու իհարկե շատ հետաքրքիր թեմա ինձ համար այդ Հայաստանում decentralization, decentralization, որովհետև Երևանում իհարկե շատ մեծ պրոգրես ունենք, Գյումրիում, Դիլիջանում մեծ ինվեստիցիաներ կան, բայց ես շատ passion ունեմ, էլի, որ Հայաստանում սաղ մարզերը բարձրանում են միասին ու շատ հաճելի է այստեղ լինել, տենց լավ մարդի հետ բան ստեյջի վրա ու ապրեք, որ դուք էլ այստեղ եք։
Շնորհակալություն։ Վստահ եմ այստեղ մեծամասնությամբ այն մարդիկ են, ովքեր որ ինչ որ առումով դրսի հետ կապ ունեն, դրսից են եկել, այնտեղ են ապրում, այնտեղ են գործունեություն ծավալում։ Ես ինքս էլ ձեզանից մեկն եմ, ով վերջին 15 տարին է ապրում Հայաստանում եւ իմ կյանքի այո մեծ մասն անցել է Հայաստանից դուրս եւ այս առումով ինքնության պահպանումը ինձ հետ ուղիղ կապ ունի որպես մարդու ով դրսում է մեծացել եւ ինչպես է մեր ընտանիքում 4 երեխա լինելով բոլորս խոսել բացառապես ապրել եւ արարել ենք հայկական արժեհամակարգով դրսում եւ վստահ եմ որ հաջորդ հարցը որը ուզում եմ ձեզ տալ կբացահայտի յուրաքանչյուր այստեղ գտնվող բանախոսին քանզի ամեն մեկն ունի իր պատմությունը այս թեմայի հետ կապված եւ եկեք միասին հասկանանք թե ինչպես են մշակութային ժառանգությունն ու ավանդույթները նպաստում արագ փոփոխվող աշխարհում պատկանելիության ու ինքնության զգացողության ձևավորման վրա եւ կխնդրեմ յուրաքանչյուր մասնակցին իր կյանքի օրինակով եւ փորձով կիսվի մեզ հետ։ Հերթով, պարոն Բաքոյան, գուցե ձեզանից սկսենք։ Շնորհակալություն։ Ես երևի մի քիչ շատ հետ։ Ներողություն, մեկ այսպես նկատառում եմ ասեմ, մեր մասնակիցներից ով կցանկանա անգլերենով հետագա իր խոսքը կառուցել, խնդրում եմ հանգիստ կարող եք խոսել անգլերեն։ Շնորհակալ եմ։ Տեսեք, եթե այստեղ մեր գործընկերները, ովքեր դա լիճում են, իրենք ամեն մի երկրում են ազգային փոքրամասնություն, ես Հայաստանի Հանրապետությունում եմ ազգային փոքրամասնություն եւ ուզում եմ ասել շուրջ 200 տարի, երբ իմ ազգակիցները ռուս-թուրքական պատերազմից հետո արդեն այլևս արևելյան Հայաստանում էին մի մասը սկսել ապրել կամ գաղթել այստեղ ապրելու, շուրջ 200 տարի մարտահրավերները շատ ավելի ուրիշ էին եւ այդ պայմաններում ազգային ինքնությունը դիմագիծը պահել ավելի հեշտ էր եւ 21-րդ դարում մարտահրավերները լրիվ փոխվում են եւ լրիվ այլ ժամանակներում 21-րդ դարի մարտահրավերների պայմաններում ես կարծում եմ դժվարությունները ել ավելի են մեծանում ինքնության պահպանման համար ես իմ պատկերացմամբ ինչքան ես վերլուծել եմ եւ երկար ժամանակ նաեւ այս դաշտում եմ աշխատել գործունեություն ծավալել նույնիսկ եվրոպական ամենազարգացած երկրներում էլ ինքնության պահպանման խնդիրը միշտ ակտուալ է որովհետեւ ազգային փոքրամասնությունները ցանկացած երկրում իրենց խնդիրները շատ ավելի սպეციფიկ են եւ շատ ավելի զգայուն են եւ հետեւաբար կառավարություններից պահանջվում է որ իրենք ավելի մեծ ուշադրություն եւ զգուշավորություն ցուցաբերեն իմ պարագայում ես կարծում եմ իմ եւ իմ համայնքի կարծում եմ իմ օրինակով նաեւ դրսեւորվում է իմ համայնքի օրինակը Հայաստանում ի տարբերություն շատ այլ երկրների օրինակ ինչպես մեր շատ այստեղի հայեր, որ ապրել են ենթադրենք Ֆրանսիայում կամ չգիտեմ Մեծ Բրիտանիայում կամ որևէ այլ երկրում իրենց համար ավելի դժվար է պահել իրենց ազգային ինքնությունը, քան ինձ համար Հայաստանում պահելը, որովհետև ես իմ կարծիքով եւ հայերը եւ եզդիները շատ նման են իրար եւ իրենց ինքնության պահպանման առումով իրենք ունեն նույն խնդիրները եւ հայերը շատ լավ պատկերացնում են իրենց մեջ ապրող ազգային փոքրամասնություններին ինչպես իրենց մասին հոգ տանել եւ ինչպես իրենց վերաբերվել որպեսզի իրենք Հայաստանում կարողանան այս խնդիրներին առավելագույնս քիչ բախվեն եւ ես կարծում եմ Հայաստանում ես դրանց ավելի քիչ եմ բախվել բայց իհարկե հարցերը մարտահրավերները միշտ գոյություն ունեն շնորհակալություն կարծում եմ պատասխանեցի այո շնորհակալ եմ Go ahead, Jen, please. Question. Okay. How do traditions and values contribute to a sense of belongings and identity in a rapidly changing world? Please provide your personal examples and experiences in your life. Please. This is a great question because my parents
My family came to Yerevan for the first time with me for the Armenian National Youth Forum. So, yes, thank you all for making it possible. My parents and my family are where I draw my understanding of Armenian cultural values because they represent mutual recognition, love, and reciprocity. So growing up, I genuinely believed that my Armenian dad was also Black and Native American, and that my Armenian mother, see, I mix it up, that my Black and Native American mother was Armenian because the cultural exchange in my household was truly something that enriched my understanding of where I belong and where I know from. My mom cooks Armenian meals the best of anyone I know, and my father, beside his iconic afro that he had growing up as he was a soccer player, they really represent what I believe is the strength of Armenia, because bringing them here, this is the prominent example that I can think of that's quite personal. There was fear because we know racism is real worldwide. But at the same time, what we've been met with is such a deep kindness, love, hospitality. Armenian hospitality is remarkably warm and rich. Whether you are in Vanadzor or Yerevan, if you see the dogs on the street of Yerevan, even they are looked after. And I think this approach to collectivity that does not view culture as something that is monolithic, static, and unchanging, but rather as something to be shared with your loved ones, can actually enrich Armenia as we know it today. And I've been here. I haven't been to Armenia since 6 years, and I've really noticed a remarkable change in terms of, I can't even name it, like the culture here has changed in a great way, and I think we have to lean into this. And everyone in this room is a clear indication of the worldwide diversity that we bring and the strength and the power that lives in each of you. So, thank you. Thank you, Gretchen. Though your intro speech in Armenian was fantastic, thank you. Պարոն Ղամ, խնդրեմ։ Ինձ համար ինքնությունը միշտ ես ինքս ինձ համար հասկացել եմ ոչ միայն որպես հայագիտության ոլորտում աշխատող, այլ իմ անձնական փորձով որպես այսպիսի մի շերտավոր համակարգ, որը ամբողջ կյանքի ընթացքում շերտ սկսում է ավելանալ։ Տարբեր մարդիկ սկսում են տարբեր տեղից, հետո նոր շերտերն ավելանում են վրան։ Եվ հենց այս օրինակ ներկայացնեմ իմ իսկ կյանքի փորձը։ Ես ծնվել եմ Լենինական քաղաքում, որը հետագայում դարձավ Գյումրի։ Ես մի տարեկան չկայի դեռ, որ այն պետությունը, որտեղ ես ծնվել էի, այն քաղաքը, որտեղ ես ծնվել էի, այլ գոյություն չունեցան, չէ՞, խորհրդային միությունը քանդվեց, եւ հետո եկավ նոր Հայաստանը։ Իմ ծնողները երկուսն էլ ծնվել են Գյումրիում, բայց իմ պապիկ տատիկները ոչ, մորս կողմից 60-ական թվականներին հայրենադարձվել են Պարսկաստանից, հորս կողմից պապիկ տատիկս Լորվա մարզի մեծ Պարմի գյուղից են։ Այսինքն այս բոլոր ինքնությունների շերտերը իմ մեջ կան։ Ես համ գյումրեցի եմ, համ պարսկահայերի թոռ եմ, համ լոռեցիների թոռ եմ։ Ու վերջին իմ կյանքի ասեցի կեսից ավելին ես արդեն ապրում եմ Ամերիկայում ու ես այդ իսկ պարագայում հայաստանցի էի, ով դարձավ սփյուռքահայ, հետո Ամերիկայի քաղաքացի, Կալիֆոռնիայի Լոս Անջելեսի բնակիչ, այսինքն սրանք բոլորը ինքնության մասեր են, որ տարիների ընթացքում հավաքվում եւ միասին կազմում են այն, ինչ ես եմ։ Այս ինքնություններից որևէ մեկը մյուսից գերակայելի չէ։ Այսօրվա դրությամբ իմ ներսում սրանք բոլորն էլ
որոշակի իմ կյանքի կետում հսկայական ազդեցություն են ունեցել իմ աշխարհայացքի, իմ աշխարհընկալման եւ այն ամեն ինչի վրա, ինչով որ ես զբաղվում եմ։ Եվ հենց իմ կարծիքով սա ինքնության ամենալավ բնութագիրն է։ Իրավացիք։ Ատոմ Շաշկալ, խնդրեմ։ Okay, so I was born in Istanbul, and my father is from Amasya, and my mother is from Adıyaman. And as an Armenian from Turkey, it's of course this sense of belonging to an identity, a culture, tradition starts from the birth, and it's always challenging for us to live in Turkey, especially because the state we are living in historically tries to ignore and erase the Armenian identity and history for years. It's no news, and that's why the Armenian community, that's a natural reflex to make the churches, the institutions, the schools live as far as they go. But the thing is that once I arrived in Yerevan for this event, I asked the organization members that if there were any other Armenian from Turkey here as a speaker, and I learned that I am the only one from Turkey, and I was surprised, and I was, for me it's a big shame, not for you, but I take it on us, the Armenian community in Turkey. That is because we are talking about Istanbul or Izmir or any other Anatolian village there, where there used to be thousands of Armenians living there, and still in Istanbul there are a couple of thousands of people, like around 40, 50. And the city we are talking about, the community we are talking about, once produced massive amount of intellectual production. We have schools, we have hospitals, we have churches, many of them, and we are still, most of them are still active. We have 16 schools in Turkey, Armenian schools, in Istanbul actually, not in Turkey of course, because the whole population is now squeezed into Istanbul, unfortunately. And that's why for me it was a bit pity. I knew in Istanbul from the community there are amazing people, Armenian people, that are really talented in their fields. We have people interested in literature, interested in business, interested in culture, and they would be really glad to be here. And I hope that in the next sessions they will be here as well. So a little bit about myself and how do I see the culture. Actually, the thing is, what do we understand from the cultural heritage in context to our Armenian identity? And when we speak of cultural heritage, I think the most of the things that come into mind is the physical structures. Like I said, our schools, our churches, institutions, but also I think we have other stories to tell. And the story term, I think this is a great and powerful word. And also before lunch, I think there was Mr. Kerkonyan. He also mentioned about the power of telling the stories. Because today in Turkey, most of the people wouldn't know much about Armenians, unfortunately. There's this huge memory gap, of course, thanks to genocide, thanks to official narration, thanks to the history books that taught in Turkish schools. There's this 100 years of memory gap, and people don't know that there were Armenians living in those neighborhoods. And that's a big shame, because we need to tell our stories. And it shows that we were not capable enough
to tell our stories, but they are telling their stories, their versions. So that's why I believe it is extremely important to not only concentrate on the structures, like of course we get sad, there's the news from some town in Anatolia that there has been an Armenian church and it's now getting torn apart, or we learned that there had been an Armenian schools in such settlements and they are now gone. Of course they are important, but also we have amazing stories of our people, our poets, our writers, our musicians, our doctors, our teachers, the stories of struggles, the stories of challenges, stories of success, failures, and this all adds up as being our cultural heritage. And I believe we must find ways to tell these stories and tell to the people that we were here, we belong here. And in my workplace in Hrantink Foundation, that for 4 years I've been working there, I'm working in Cultural Heritage Department. But to keep it short, I think I'm going to answer in the next questions how we deal with telling our stories. Thank you. Շնորհակալություն, Սաշկա Ավանյան։ Հա, օքեյ, մի քիչ դժվար հարց է, ճիշտ ասած, որովհետև ես մինչև իմ ժամանակը Հայաստանում, ես ճիշտ ասած ոչ մի բան չգիտեի Հայաստանի մասին, դաժե կարանք ասել, որ 7-9 տարի առաջ չէի կարող ասել որտեղ է вообще Հայաստանը կարտեզի վրա։ Ուրեմն երբ ես եկել եմ դեպի հայք ծրագիրով, ամեն տեղը որ գնացել էի, ինձ ասում էի, որ դու հայ ես, որովհետև ես հայացքանուն ունեմ, ու ես այդ առաջին տարի կարանք ասել, որ միշտ մարտի ասում էի, բայց մենակ 25%, էլի, մենակ 25% հայ եմ, տենց շատ հայ չեմ, հայերեն չգիտեմ, Հայաստանի մասին ոչ մի բան չգիտեմ։ Ու ճիշտ ասած ինձ համար դենց բոլի-մենյա գլատկի պրոցես է, որ ես 6 տարի եկավ, որ ես մի քիչ փոխվել եմ իմ identity, հա, կներեք որ չգիտեմ հայերենով identity բառը, ես մի քիչ անմաքուր հայերենով խոսում եմ, էլի, բայց փոքր ժամանակից ես որ մեծացել էի Ռուսաստանում ու Ամերիկայում ու Կանադայում, երբ ամերիկական Կանադայում էի, միշտ մտածում էի, որ միշտ զգացել էի, որ ես ռուս աղջիկ եմ։ Երբ Ռուսաստանում էի, ես այդ ամերիկացի աղջիկ էի։ Բայց երբ եկել էի Հայաստան ու սովորել էի, որ մենք Սփյուռքաստան ունենք, մեկ-մեկ հասում եմ, որ Սփյուռքաստանից եմ էլի, որովհետև մի քիչ դժվար է ասել հենց կոնկրետ տեղը։ Երբ ճոգում էի, որ Հայաստանում դենց լրիվ շատ տարբերակներ ունենք, որ ամեն հայ մարդը ուրիշ պատմություն ունի, ոնց դուք ստեղ տեսնում եք, էլի, ամեն մեկը ուրիշ պատմություն ունի, ու այդ կուլտուրական ռիմիքս, որ ամեն մեկ հայ մարդ ունի, այդ այստեղ նորմալ է։ Ու ես երբ այդ հասկացեի, ես արդեն զգացել էի, որ օքեյ, ինձ կոմֆորտ է, որ դավայցի հայ կլինեմ։ Ու ճիշտ ասած, մի քիչ անսովորում է հիմա, եթե չեմ ասում, որ հայ եմ, որովհետև այս 6 տարի ռևոլյուցիա անցավ, 20 թվին շատ վատ բաներ անցավ, ու այդ էմոցիոնալական կապ, որ դրա սաբույցիայից եկավ, ինձ շատ փոխվել է, որովհետև հիմա, ճիշտ ասած, չկա ինչ-որ բան այս աշխարհում, որ ինձ ավելի հետաքրքիր է կամ Հայաստանի պրոգրեսը։ Ու ես իհարկե կոնֆլիկտ ունեմ, մեկ-մեկ երբ ցավ ունեմ, օրինակ հիմայի Արցախի մասին, որովհետև իմ ընտանիքում ոչ մեկը չկա, ով դենց ուժեղ զգաց ունի էլի Հայաստանի կապված հետ, ու մեկ-մեկ մտածում եմ, այս խի դենց ուժեղ զգում եմ, որ հայ եմ, բայց ես միշտ կանգնում եմ, երբ այդ հարց ունեմ, որովհետև ինձ թվում է պետք չի այդ հարցի մասին մտածել, որովհետև գիտեմ, որ այդ էմոցիոնալական կապ կա, ու ես կարամ դրանից լավ գործ անել Հայաստանի համար ու Հայաստանի մասին։ Ու ես կարամ ասել, որ հիմա, ճիշտ ասած, իմ կյանքում դենց
chapter, հա, եկավ, որ ես մտածում եմ Հայաստանից դուրս գնա։ Ու ես շատ self-judgment ունեմ, самоосуждение, ներող էլի, որ այդ միտք ունեմ, բայց այս հենց նախորդ պանելից, չեմ հիշում ով է ասել, բայց ասում է, որ Հայաստանի համար ամենակարևոր հարցն է, որ մենք ամեն մեկը գլոբալի պերսպեկտիվայով մտածում ենք։ Ու այդ ինձ շատ մոտիվացիա է տվել, որովհետև այդ 6 տարիից արդեն զգում եմ ուժեղ, էլի, որ սա կյանքում ես հայ կլինեմ ու Հայաստան կգամ, այդ հարց չի։ Հիմա հարցն է ոնց կարանք լավ բաներ անել կամ Հայաստանում, կամ Հայաստանից դուրս Հայաստանի համար։ Ու ես գիտեմ, որ երևի այս սենյակում, այս սենյակ չի, բայց այս սենյակում մարդ հաստատ կա, ով Հայաստանում դեռ չի ապրում, բայց ձեր հաջորդ կայլն է Հայաստանում ապրում է։ Ու կա մարդ, որ նաբարոտ, հա, ու ես պրոստը ուզում եմ ասել, որ իմ պատմությունից ես գամած սովորել եմ, որ դենց շատ դարբերակ, որ ունենք Սփյուռքաստանում, դենց շատ դարբերակ ունենք ապագայի համար, որ ավելի ուժեղ Հայաստանը ստացվում։ Շնորհակալություն, նոր բառեր ենք սովորում, Սփյուռքաստանը շատ լավ արտահայտություն է, շնորհակալություն։ Մենք շատ կտխրենք, իրականում Հայաստանը կտխրի, եթե դուք գնաք, բայց նաև ձեր կբերի մարդու, ով ուժեղացած գուցե նաև հետո հետ կգա։ Ինչևից է ես վստահ եմ, այստեղ մեզ հետ կան երիտասարդներ, ովքեր հիմա փորձում են Հայաստանում ապրել եւ արարել այստեղ երկրի համար եւ մենք ողջունում ենք յուրաքանչյուրիդ եւ շատ ուրախ ենք բոլորիդ ներկայությունը այստեղ տեսնել։ Ինձ մեկ անգամ շատ ճանաչված մեծարգո փորձագետ, հայագիտության մասնագետ նկատողություն արեց, ասաց շատ ես օգտագործում ինքնության պահպանում արտահայտությունը։ Պահպանում են Ազիզ ջան պահածոները, ինձ ասացին։ Ես շատ նեղվեցի, որովհետև միշտ այդ ֆորմատով ենք ապրել դրսում, փորձել ենք պահպանել եւ այլն, բայց ինքն ասած պետք է ֆորմատը փոխվի, մեր ինքնությունը պետք է զարգացնենք եւ տարածենք։ Եվ այս համատեքստում ուզում եմ հարցնել, արդյոք կարող ենք ավանդույթներն ու փոփոխությունները կարող են լինել համատեղելի եւ ինչ խնդիրներ կարող են ծագել դրանց հավասարակշռելու փորձի ժամանակ։ Հատուկ Գոհարի համար անգլերեն ասեմ հարցը. What challenges arise when attempting to balance tradition and transformation and how can they be addressed? Երևի սկսենք պարոն Բաքվեն ձեզանից։ Մի հատ էլ են կողմից, լավ, օքեյ, Սաշկա ջան, դեպքում այն կողմից են ասում ձեզանից սկսենք։ Of course, Գոհար ջան, այդ դեպքում դա ձեզանից սկսենք։ A lot of challenges arise, I think, when we fail to find balance between holding on to and preserving tradition and transforming it or leaning into the new. At its worst, we see racism, sexism, homophobia, and many other forms of hatred and exclusion. That's a challenge. That's a challenge for community. That's a challenge for any type of sustainability for the future, especially when we consider that evolving identity, which might be a question for number 3, is both something that is within our control, yet when we consider, thank you for pointing this out, Atom, genocide as this pervasive force that not only lives within all of us, but continues to structure our communities as we know it, whether we are in Worcester, Massachusetts, where I'm from, the first Armenian community in the United States, or in Istanbul. It's very, shout out, it's very easy for us to actually embrace the dominant culture that only leaves space for one way of being. And that is a challenge, as we said.
how to address it. I was talking about that kindness, that love and hospitality that are often belittled in the classroom space, even at a classroom like Yale University, where leading a classroom as a teacher for myself with love is not something that you hear often, to the point that it sounds kind of crazy, I know. But I think radical acceptance is required to overcome these challenges. And some of the worst and most pervasive forces that we're fighting against are outcomes of genocide, racism. All of the isms I named are absolutely something that if you leave it as it is, it will fester. It will lead to the ruination of a community, but also of those institutions that you named, whether it is the churches, the schools, and all these different things that when we lean into silence or this idea that neutrality is better than taking a stance, I think sometimes neutrality is this silent challenge that we do not always name, which is why my podcast is called Name It, because it's very important to name these things and to speak it out into the open, whether that is on social media, which we're in a room full of youth, so that's obviously a very important tool of education and spreading awareness. That is sometimes as quick as a second you can spread out a message. But also within schools and within the university, I think a lot of Armenians deal with this silence when it comes to genocide recognition or even naming what's happening to us in real time, the blockade in Artsakh, Ataturk's recent Disney Plus series that actually was just canceled yesterday. Thank God. These are all challenges that come from these deep forms of hatred, that sometimes you need to be the person to name it, even though it's uncomfortable. And you're all here for a reason, because I think you're interested in doing that. So, thank you. Ես հարցին կարող եմ մոտենալ հենց արխիվային տեսանկյունից, այն պահով, որ այն քննարկումը, որ այսօր տեղի ունենում այս օպերայի թատրոնի շենքի ներսում, մենք հանդիպում ենք տասնամյակներ առաջ, եթե ձեռքներդ ընկնի 20-ական, 30-ական թվականների հայկական պարբերական մամուլի էջեր, Փարիզից, Կահիրեից, հենց Բոստոնից, կտեսնեք, որ այս նույն քննարկումները տեղի են ունենում նաև այն ժամանակ։ 30-ական թվականներին, երբ Հայաստանի նախկին վարչապետ Սիմոն Վրացյանը հիմնում է վեմ ամսագիրը, նախաբանում ասում է, մեզ մնաց հիմա նորից վերստեղծել եւ պահել հայկական մշակույթ, հայկական ինքնությունը, որովհետեւ իրենց կարծիքով անվերադարձ կորցրել էին պետություն, մշակույթ, ապրելու ձև, ապրելու կենսակերպ։ Եվ դրանց վերադառնալով այսօրվա մեր խնդիրներին կարող եմ ասել, որ այս ինքնության հետ կապված շատ խնդիրներ գալիս են ներքին վախերից։ Նախ եւ առաջ վախը կորուստի, վախը կորցնելու։ Եվ դա երբ ասած այդ սկսում ես ինքնությունը դիտարկել որպես թանգարանային նմուշ, որպես պահածո, որը պետք է փայլեցնել ու դնել պատվանդանին ու նայել։ Այդ նրա մեջ մտնում է նաև լեզուն, լեզվական խնդիրները, որի մասին միշտ քննարկումները եղել են համ Հայաստանից ներս եւ ավելի երկար ժամանակ երևի Հայաստանից դուրս։ Եվ այդ երբ որ սկսում ենք հարցը դիտարկել ոչ թե որպես պահպանության, այլ այդ զարգացման կետով, որ ինքնությունը ոչ թե միայն այս մի մոնոլիտ մոնումենտալ գոյությունն է, այլ անընդհատ փոխվող, անընդհատ զարգացող մի բան, այդ ժամանակ արդեն այդ վախերը սկսում են թուլանալ եւ զգում ենք, որ ինքնությունը չեն կորցնում։
եթե մարդիկ Հայաստանից դուրս են ապրում եւ Ամերիկայում կամ հենց Եվրոպայում կամ հենց Ռուսաստանում սկսում են կամաց ընտելանալ եւ վերցնել այդ մշակույթներից կամ այդ ինքնություններից մաս, դա չի նշանակում, որ պետք է հայկականից ինչ-որ մի բան թողնեն, այն մյուսը վերցնեն դրա փոխարեն։ Շատ հանգիստ ձևով կարելի է համատեղել այդ բոլորը միասին։ Եվ երբ այդ գիտակցությունը մտնում է մարդկանց մեջ, մարդիկ ավելի սկսում են հանգիստ վերաբերվել ինքնության զարգացմանը եւ չեն սկսում վանել այն ամենը, ինչ տեսնում են որպես զավթիչ, գիշատիչ մի բան, որը սկսում է ճանկել եւ փոկել այդ ինքնությունից մասեր։ Պարզ է, որ Սփյուռքում հայ ինքնությունը ավելի մեծ կտոր է կազմում մարդկանց առօրյա կյանքում, որովհետև չկա հայկական պետություն, որտեղ քո ինքնությունը այսպես ասած ամուր հիմքերի վրա է։ Այնտեղ ամեն օր պայքար է։ Սփյուռքում, Սփյուռքի շրջաններում ավելի լուրջ, այլ շրջաններում ավելի քիչ, բայց հայ լինելը, հայ մնալը Սփյուռքում ամեն օրյա աշխատանք ու պայքար է, որը շատ ժամանակ Հայաստանում չի ընկալվում եւ չեն հասկանում թե ինչու, բայց այդ է իրականությունը։ Ու հիմնականում այսօր դա էլ է փոխվել, որովհետեւ հայկական Սփյուռքը գնալով դառնում է հայաստանյան Սփյուռք, որովհետեւ Սփյուռքում գնալով օր-օրի ավելանում են հայաստանցիների, Հայաստանի քաղաքացիների թիվը։ Օր-օրի, այո, եւ ավելանում են եւ շատ համայնքներում արդեն նրանք ավելի մեծամասնություն են կազմում, քան թե այն դասական, պատմական սփյուռքային համայնքների ներկայացուցիչները, ում մենք շատ ժամանակ ասոցացնում ենք տվյալ համայնքների հետ։ Եվ պարզ է, որ նոր մարդիկ գալիս են լրիվ ուրիշ պատկերացմամբ ինքնության մասին։ Մարդկանց համար ինքնությունը ոչ թե այս դեպքում հայկական մշակույթ է կամ հայկական լեզու է, ոչ, այս մարդկանց համար իրենց ինքնությունը, իրենց հայաստանյան քաղաքացիությունն է առաջի հերթին։ Այս մարդիկ արդեն պետական ինքնության կրողներ են, որը Սփյուռքում շատերի մոտ չկա, եւ նրանք այս ամենը դիտարկում են այդ տեսանկյունից։ Նրանց համար ինքնությունը ոչ թե Սփյուռքում հայկական դպրոց հաճախելն է կամ հայկական բարի դասերի գնալն է, այլ Հայաստանի Հանրապետության հետ կապ պահպանելը։ Եվ քանի մարդիկ ունեն այս կապը, որը այսօրվա դրությամբ ավելի հեշտ է, քան ասենք 20-ական, 30-ական թվականներին, ամեն մեկի հեռախոսի ծայրին ամբողջ Հայաստանը կարելի է հասանելի դարձնել, եւ մարդկանց կարծիքով, քանի դա կա, ուրեմն ուժեղ է նրանց ինքնությունը։ Այսինքն այս ամեն փոփոխությունները տեղ են ունենում ամեն օր, եւ այս գիտակցությունն է, որ կլուծի այս ինքնության վախերի հարցը։ Իրավացի եք, այո, այս փոփոխությունները տեղ են ունենում ամեն օր եւ այս փոփոխությունների արդյունքում է, որ ինքնության պահպանումն ու փոփոխությունները պետք է կարողանալ բալանսավորել եւ մեկը մյուսի հաշվին չանել, որովհետեւ հակառակ դեպքում ինչ որ մի բան տուժում է ինչ որ միտեղ եւ դրսում ապրելով, այո, պետք է փորձել եւ ինքնությունը չկորցնել ու նաեւ լիովին չձուլվել։ Այդ երկու բանի պահելը շատ, այսպես ասեմ, բարդ բան է եւ շատ ժամանակ մեկը մյուսին երբ որ վերցնում է վերх, այսպես ասած, հա, ինքը ինչ որ մեկը տուժում է։ Պարոն Շաշկալ, ընտրեմ։ I think that's a really good question. The challenges towards the Armenian identity and how do we preserve our culture in this evolving world. And again, I think I'm going to give an answer again in context to the Armenian community in Turkey, because I think that's an interesting subject in terms of the other communities around the world. So the Armenian community basically in Istanbul, I would say it will be maybe a harsh word, but it's in danger. It's a community that slowly but slowly dies out. The people that talk in Armenian, Western Armenian, they die, they get old.
the new generation, they don't tend to talk Armenian that much, and I'm going to talk about that habit soon. And the intellectual production of Armenian products, they are also slowing down, getting less and less. Our schools, they are having hard time finding students, and also the churches, the board members, they are finding hard time finding congregation members. So all in all, it's not only the population but also the cultural heritage. This whole culture is, I would say, in danger. And the funny thing is, maybe not funny, but the truth is, in Turkey, actually, there are more Turkish historians, I mean, that's my guess, or researchers that work on or study Armenian culture than the Armenians in Turkey. That's the harsh truth, but that is the reality. And also because the thing that glues to you, I mean, that holds you to the community is, it could be the language, it could be the religion. I mean, you go to church on Sundays, you meet people, you talk Armenian, you meet friends, or it could be the neighborhoods you live with, your social networks, your clubs, your sport club, it could be. And one of them, the language is one of the most important elements of this culture, is in danger. Because the students, or the, let's say, younger generations in Turkey, they don't feel the need to talk Armenian. Because I believe they don't find an environment enough to think that, yes, Armenian is something that I should learn and need. Of course, the cultural, this reflex of being Armenian and the notion of, yes, I'm Armenian and I should know Armenians always is on the table. But I believe this is because of this this not being excited to live the Armenian culture is, I believe, because of the lack of communication between the communities. And in this context, I think the hatred or ignorance, or I think these concepts get in the way. I know most of you, if you are living in Armenia, I presumably you wouldn't want to go to maybe Turkey because of the historical background, the wars, the genocide, etc. And similarly, the people in Turkey, they don't find maybe probably Armenia as exciting enough. I don't know. And I think the people should meet more. The occasions should be more often. And I highly, highly recommend, as an Armenian living in Turkey, I believe we need these connections. Please come to Turkey, please come to Istanbul and visit our schools, our churches. That's our common heritage. And similarly, I always in Turkey advise my friends, my Armenian friends or families to go see Armenia as well. I mean, yes, we don't have direct natural connections to Armenia, but still that's a land that's called Armenia. And we should be responsible somehow to preserve our connections, stories to be told, and to be more powerful. We need to be, I believe. And that's why I believe it could be more, or let me say less challenging for us to preserve our culture and this sense of being a proud Armenian in this evolving nature of the world. Yes, thank you. Շնորհակալություն. Սաշկա. So I remember correctly, the question is between evolving identity and preserving identity, huh? Okay.
I will answer in English this time, if that's okay. It's a little bit easier. So I would like to articulate an experience that I had throughout the work that we were doing within the context of Creopia, the social entrepreneurship connecting arts with social change. We were obviously doing a lot of work with women, educating women, giving women more of a voice, and also an atmosphere in which they could learn more freely. And as we started doing this work, and I started also connecting with more feminists that were local here in Armenia, the nuances of traditional Armenian family structure became of great interest to me. Because when I came to Armenia and I was living with a host family, I really was healed in a lot of ways of some pains that I had prior to arriving in Armenia, which was mostly insomnia that I was suffering from before coming here. And it is in no small part a significant reason as to why I've stayed here for so long, because here in Vanadzor is where after 2 years I had a solid 8 hours of sleep, and that activated my brain and my creativity in fantastic ways. And I can attribute that, of course, greatly in part to the adrenaline rush and the intense experience of coming to Armenia for the first time. If any of you are going through that, I am slightly envious. I really wish I could come to Armenia for the first time again. But I understood that the family support that I got from my host family was no small reason as to why I became so emotionally attached. And as we continued doing work with women, becoming more independent, I started having this question of, am I doing work that is actually changing what affection I developed for Vanadzor, which could be quote unquote the conservative family structure. And there's this conflict that I have within me when I think about Armenian women in the context of becoming more and more independent, more and more involved in leadership roles, that as that happens, the Armenian family structure that we currently have, especially in the regions, will weaken more and more and more. As we know, divorce rates are going up in Armenia exponentially, and this conflict, to me, is a direct parallel of an articulation that I have within my own family, which is where in my family, among Armenians, we talk about how our Armenian soul skipped a generation. So my one Armenian grandfather, who is from Artsakh, of course, very connected because he grew up there. My father and uncle's generation were born and raised in Turkmenistan, culturally very Soviet, entirely Russian speaking. And so it's this skip of a generation that now, serendipitously, I have connected with the Armenian identity. I hope the parallel is clear between these two examples that I am drawing, because for me, I had a huge advantage coming to Armenia, not having any Armenian context. I came here thinking I was just going to explore a new, fun, exotic country for a summer, go back to life in Canada, and keep moving on in kind of a Western context. But because I connected here in such a strong way, I realized that, my apologies, I realized that the privilege that I have here as a fluent Russian and English speaker gave me intense connection to the diaspora. Also, the privilege of speaking Russian when I came here was huge, because it was a shock to me that other volunteers in the program that came from an Armenian context, spoke fluent Western Armenian, always went to Armenian schools, knew all about the history, all the dances, all the songs. They had much more of a cultural and language barrier with local Armenians than I did as a fluent Russian speaker. So it was crazy to me that we were defaulting to my Russian communication with people in Vanadzor rather than these Armenians who had been in Armenian life their entire life. And I think there's a huge disconnect that I've witnessed a lot of diasporans go through, where if you're brought up in, a post-genocidal context outside of Armenia, when you come to modern-day Armenia, it's not really what you were told, right? It's not really the atmosphere of the Western Armenian language or the cuisine even. And so the advantage that I had here of coming with no expectations and then suddenly finding this identity has been increasingly interesting to me, because I think that it is a hindrance for a lot of diasporans who come here and have such a strong disconnect with modern day Armenia compared to Western Armenian culture. And over these last 6 years, I can also articulate that the level of diaspora
privilege that we experience as diasporans living here is extremely significant. And if you are in any way early in your journey of repatriation or considering repatriation, I really encourage you to try to be as cognizant as possible as to what our privilege is here in Armenia as Armenians from outside of Armenia. There's a joke that my friends in Vanadzor always tell me, which goes along the lines of, you know, who do you want to be born as in your next life? And the Vanadzortis always say, we want to be born again as Armenians, but not born in Armenia. And I think this is a huge highlight as to the different attitudes that we have between the same generation of people that grew up in Western Armenian culture outside of Armenia and maybe we can say Soviet Armenian culture here in Armenia. So that would definitely just be one small piece of advice for me, especially if any of you are early in that journey. Thank you. Շնորհակալություն։ Եվ պարոն Բաքոյան, կխնդրեմ ձեզ էլ պատասխանել, որից հետո մենք կանցնենք արդեն հարցերին, որը որ տալիս են մեզ հանդիսատեսները։ Շնորհակալություն։ Հարցը տալու ժամանակ ամենասկզբում դուք ասացիք ինքնության պահպանման ինքնության պահպանում բառը օգտագործելուց փորձագետները շատ փորձագետներից մեկը շատ այլ կերպ է դա նայել։ Ես կարծում եմ դա արդի խնդիր է եւ այստեղ յուրաքանչյուր նստածը այդ խնդրին է բախվում։ Այ օրինակ Հայաստանում մենք ինքնության պահպանման խնդիր չունենք։ Հայաստանում ինքնության զարգացման միտված process-ներ կարող են տեղի ունենալ։ Այ Սփյուռքում ես կարծում եմ ամենաակտուալը հենց պահպանման խնդիրն է, դրա լուծման ուղղված աշխատանքներն են, որ պետք է տեղի ունենան եւ առհասարակ այս հարցը բավականին բազմաշերտ հարց է, բավականին առհասարակ ոչ միայն այս հարցը, այլ այս քննարկման թեման ինքն է բազմաշերտ եւ այս առումով ես կարծում եմ, որ իսկապես ինքնության պահպանումը ինքը միշտ ակտուալ է լինում, որովհետեւ նշեցի, որ նաեւ ամենազարգացած երկրներում միշտ դրա խնդիրը առաջանում է։ Իսկ եթե մենք օրինակ ավանդույթները եւ չկարողանանք հենց այդ ժամանակվա փոփոխությունների հետ ընկալել եւ այդ համադրությունը անել, ապա ես կարծում եմ այստեղ մենք լուրջ խնդիրների ենք բախվելու եւ եթե մենք շատ հաճախ ասում ենք, որ ունենք 10 միլիոնանոց ներողություն Սփյուռք, ապա ես կարծում եմ հենց այստեղ այս խզվածքի պատճառով մենք Սփյուռքում բազմաթիվ հայրենակիցներ չասեմ մենք ենք հեռացնում, այլ իրենք հեռանում են իրենց ինքնությունից եւ սա իսկապես խնդիր է եւ հենց այստեղ է որ մենք երբ որ հարցի երկրորդ մասով ասում ենք այդ հավասարակ շռելու ժամանակ մենք ինչ խնդիրների ենք բախվելու, ես կարծում եմ այստեղ ամենամեծ խնդիրը հենց խզումն է։ Եթե մենք գիտակցենք, որ մենք բախվելու ենք այդ խզմանը եւ այդ խզման արդյունքը ինքնության կորուստ է, ես կարծում եմ ավելի հեշտ կկարողանանք այս դժվարությունը հաղթահարել։ Շնորհակալություն։ Անցնենք հարցերին, որը որ գալիս է հանդեսատեսից, այստեղ հարց է հնչում, ինչպես պահպանել հայկական ինքնությունը Սփյուռքում, հաշվի առնելով խառնամուսնությունների փաստը։ Question: How to preserve the Armenian identity in diaspora in a mixed marriage? Ես այսպես մեկ ակնարկ անեմ, հա, մեր մամ on-line հայկական դպրոցում շատ են հիմա սովորում խառնամուսնությունների ընտանիքներից անդամներ եւ հիմնականում ամուսինը կամ կինը ով օտարազգի է եւ այդ առումով ես իմ պատասխանն ունեմ սովորել եւ պահպանել լեզուն ընտանիքում գուցե դա էլ որպես բաղադրիչ եւ խառնամուսնությունների արդյունքում նաեւ երեխաներն ունեն հնարավորություն երկու տարբեր ինքնության կրողը լինել եւ դա էլ է հրաշալի մենք ունենք շատ այդպիսի մեր դպրոցում երեխաներ Հնդկաստանից, Իտալիայից, Ամերիկայի Միացյալ Նահանգներից շատ տեղերից եւ դա իրականում հրաշալի է եւ կուզեմ այս հարցին պատասխանի Կոհար, please. Great question. I forgot to mention my mother
does speak Armenian. And I think if we think of identity, as I was speaking about earlier, as something that does not change, that means that it is never shared. On the opposite end, if we think about identity as constantly evolving, as constantly changing, as a result of forces both within and beyond our control, such as genocide, displacement, forced migration, and many other senses, we can begin to hold space for the complexity that comes with something like a mixed marriage. One of the biggest, I think, challenges to speak to that question is the word odar, or amot, or shame that is associated with choosing something you love. And the way to resolve this, as I keep speaking about, is not only love, but to teach, to share the richness of our culture, whether that is our language. And my mom actually speaks more Armenian than I do, but you saw my introduction because I think if we think of Amot culture and this idea of us, we often say, oh, I don't speak Armenian because we don't speak perfectly, for example. Yet, what if we were able to change it, change that orientation, even if you know 5 words, you can speak Armenian. Yes, it's true. Isn't that, think about it. Why do we phrase it as that? And I think my mom, being a bearer of Armenian culture, a memory keeper, who's now in Hayastan currently, and is truly Armenia walking. She represents what it means to be Armenian in every sense. You will start to see that much strength within a mixed marriage. And I know from people who believe in cultural purity, who believe that we will die out if we, abandon our culture. Of course, that is a challenge if there's no effort involved, if you don't speak, if you don't make an effort to visit or repatriate or show up in your communities in any sense. That is, of course, a challenge that we're dealing with. But sometimes I believe we point the blame at the wrong person or entity. Besides understanding that it is an outcome of our history and of our current situation, that we need to start to transform the way we see these marriages as actually something that is full of love and an opportunity to make another Armenian. And that's how we grow bigger, really. Thank you. Պարոն Մուխնեցյան, ես կխնդրեմ հարցերին, որ լսարանից է գալիս, կարճ փորձենք պատասխանել, որ գոնե 1-2 հարցին կարողանանք պատասխանել։ Եթե ինչ-որ մեկը կուզենա, պարոն Մուխնեցյան, շաշկա, կուզեք։ Of course, mixed marriages are a big issue in the, especially minorities in the diaspora, and of course for the Armenian community in everywhere. I also totally agree with what Kohar said, actually. As the world changes, people change, and why not the culture and our state of mind on the marriages? Because it's natural that if you are in a community that's living in a country or in a state that you are a minority, it's kind of inevitable that there are mixed marriages. That's also the thing in Istanbul with the Armenian community. For instance, myself, I'm not married yet, and if I bring a woman in front of my mother and father and that she's not Armenian, there would be a problem. My mother wouldn't like that marriage. So, but things need to be changed. For instance, like 2 days ago when I first arrived in Armenia, the second day, I was with my far relative from Netherlands. She's from Armenia. She's Armenian. She's also came from Turkey. Her grandfather came from Turkey,
And she married a Spanish man in Netherlands. She lives in Netherlands. She doesn't speak Armenian, she just knows a couple of words. And she came to Armenia for the first time in Yerevan with her family, and they are going to spend like 11 days in Armenia. They are going to travel all Armenia. And I was so surprised and so happy to see her excitement to get to know this Armenian culture. Even though she doesn't know much about it, she's so eager to learn, and she's sharing her information with her husband, with her child. I think this is important, even though we are not having people around us that are not Armenian. We can again pass on the culture, and the marriage is of course problematic for the upbringing of the communities for generations to come. But as Kohar said, also we need to change our minds towards this change as well. That's what I think. Շնորհակալ եմ, այո, այստեղ գուցե եւ որպես մարտահրավեր չդիտել այս հարցը, այլ գուցե հնարավորություն ավելի լավացնելու, մեր զարգացնելու, խորացնելու մեր ինքնությունը, գուցե մենք այստեղ աշխատելու տեղ ունենք, հարստացնելու, ես կասեի, ինչու՞ չէ նաև։ Ունենք հարց Սաշկային սրահից, հաշվի առնելով այն փաստը, որ դուք գտնվում եք բազմաթիվ մշակույթների կենտրոնում, երբևէ պայքարել եք պատկանելության զգացման հետ։ Արդյոք, եթե այո, ինչպես կարելի է դրա շուրջ մտածել։ In English? Okay. Given the fact that you are the center of so many cultures, do you ever struggle with the sense of belonging? If yes, how could one deal with it? Իհարկե այո։ How to deal with it? Ճիշտ ասած, ինձ համար եթե հավես գործ ունես, որ Հայաստանի հետ կապված, այդ вообще-то եթե զբաղված ես ամեն օր ինչ-որ պրոյեկտից, հա, դու ժամանակ չունես մտածել այդ հարցի մասին։ Ես իհարկե շատ եմ զգում, որ օրինակ երբ ես հայերենով խոսում եմ, մարդ միշտ մտածում եմ, որ ես շատ լավ հայերեն եմ խոսում, բայց իմ խոսքից դուք չեք կարող եք հասկանալ ինչ վատ եմ հասկանում հայերեն։ Ու ես շատ եմ զգում, որ կարելի է, որ այդ մի քիչ անկապ է, որ ես դենց ուժեղ զգում եմ, որ հայ եմ։ Ինձ համար այդ մեծ մասը ընտանիքի հարցն է, հա, որ իմ ընտանիքում բարեկամներ դենց շատ չկա, ով Արցախի հարցի մասին ցավում են օրինակ։ Ինձ մեծ ցավում էր, երբ իմ պապիկի գյուղն է, նախորդ բան war ոնց է հայերենով գրիվ հա, պատվերազմից, որ նախորդ պատերազմից իմ պապիկի գյուղը գնացել է, էլի, դե ոչ եմ բծիրալի, հա, որովհետև հադրուտի մոտ էր։ Ու ես գիտեմ, որ ես вообще շատ հաջող մարդ եմ։ Ես շատ հաջող մարդ եմ, որովհետև ես եկել էի Հայաստան հենց 17 տվին ու ռևոլյուցիա տեսել, ես շատ հաջող մարդ եմ, որովհետև ես 3 ամիս ապրում էի Արցախում ու այդ ժամանակով ես շատ տեղեր տեսել Արցախում ու այդ ժամանակով իհարկե ես չէի ջոգել, այդ ինչ ունիկալ ու կարևոր experience-ներ։ Հիմա այդ ջոգում եմ, որ տենց հաջող մարդ եմ, էլի, ու ես չեմ կարող ասել ինչու вообще իմ կյանքը դեց է ստացվում, բայց իհարկե զգում եմ, որ որովհետև իմ ընտանիքում չկա մարդ դենց էներգիայով, ես կարամ ապրել տիպը պապիկի հիշողությունի համար, հա, ու երբ մտածում եմ հիմա, դաժե որ հա, հիմա միտք ունեմ, որ Հայաստանից դուրս գնամ, որովհետև իհարկե Վանաձորում շատ քյարտ կուլտուրա կարանք ասել կա, հա, շատ կոնսերվատիվ մարդ են ու կարամ ասել, որ իմ կյանքում այդ ինքերներով ունեմ Վանաձորում, այդ իմ ամենաուժեղ ու ամենասupportive մարդ, ով вообще ունի իմ կյանքում, բայց
դե լրիվ ուրիշ մենտալիտետով։ Ու ես հիմա զգում եմ, որ իմ պերսպեկտիվը, իմ գլոբալի պերսպեկտիվը մի քիչ կորացա, որովհետև ես դենց ուժեղ սիրում եմ էլի Վանաձոր ու դրա համար այդ միտք եկա, որովհետև հիմա ջոգում եմ, որ ես կարամ ավելի լավ բաներ անել Հայաստանի համար, Լորիի համար, եթե դուրս գնամ մի քիչ ժամանակը, որովհետև իհարկե ես ոնց ասեմ, remix եմ, հա, կուլտուրական remix եմ, հա, այս 6 տարի որոշել էի, որ լրիվ հայ եմ, ու այդ զգացությունը իհարկե չգնալու ինչ որտեղ, բայց երբ ես զգում եմ, որ դենց acceptance, հա, չկա հայ մարդից, ճիշտ ասած, մեծ մասը наоборот, էլի, մեծ մասը меня постоянно уговаривают, что я армянка, когда я сопротивляюсь к этому вопросу, էլի։ Շատ լավ։ Քանի որ մեզ մնացել է ընդամենը 5 րոպե եւ մենք ունենք շատ հարցեր, ես ոնց որ վերջին հարցը կհղեմ, որը որ կսահմանափակվենք, քանի որ ժամանակը քիչ է մնացել։ Ինչպես է բանախոսներից յուրաքանչյուրը հասկանում եւ սահմանում ձուլումը։ Երբ է ձուլվում սփյուռքահայը եւ արդյոք ուծացումը անշրջելի է։ How each of the speakers understands and defines assimilation. When does a diaspora Armenian assimilated and is assimilation irreversible? Please. Պարոն Մողնեցյան, որպես փորձագետ ձեզ կխնդրեմ այս հարցից պատասխանը սկսել ձեզանից։ Իմ կարծիքով սրանք շատ արխեիկ տերմիններ են։ Հիմա այլևս չենք օգտագործում, կարծեմ ձուլում, սա երևի 19-րդ դարի օրիենտալիստ արևելագետների տերմիններ են սրանք։ Այսօրվա ներկա աշխարհում օգտագործել ձուլում, ուծացում տերմինները ժողովրդի ազգության նկատմամբ դրանք շատ արխեիկ տերմիններ են։ Քանի որ այդ խնդիրը այսօրվա դրությամբ նույնը չէ, ինչ որ առաջ էր, աշխարհը, ինչպես նախ նշեցի, աշխարհն այնքան ցանցային ձևով կապված է իրար հետ, որ մարդիկ այլևս առանձնացած, կղզիացած ձևով չեն ապրում, կամ բռնի ուժով ձուլում, ուծացում տեղի չի ունենում այլևս, որը, այսինքն մեր շատերիս, այսինքն կյանքի ընթացքում էլ դերևս այդ դեպքերը կային երևի, եթե Ղարաբաղյան շարժումը չլիներ, կարող է նույնը բռնի ուժով տեղի ունենար հենց Արցախում, որը տխուր է, բայց փաստ, որ կարող է մեր կյանքի ընթացքում դա դերևս տեսնենք, որը շատ ցավալի է, բայց այդ ձևով հասկանալը հարցը որպես ձուլում ուծացում, կարծում եմ այլևս չկա։ Կա, ճիշտ է, Սփյուռքի համայնքներ կարող են շատ հանգիստ ձևով տարալուծվել եւ այլևս գոյություն չունենալ։ Դա կա մեր Սփյուռքի պատմության մեջ։ Մենք ունենք 100-ամյա համայնքներ, որոնք այլևս գոյություն չունեն, որովհետեւ 100-ամյա պատմության ընթացքում դրանք տարալուծվել եւ մնացել են միայն պատմության էջերում։ Կարելի է նշել բազում այդպիսի համայնքներ, այո։ Բայց այն, որ այդ ձևով հասկանալը թերևս ցուլում կամ ուծացում կարծում եմ այլևս չկա։ Շնորհակալ եմ։ Այո, պարոն Բաքան, խնդրեմ։ Ես կարծում եմ, եթե մենք ունեցել ենք 100-ամյա համայնքներ, մենք այդ ժամանակ պետություն չունեինք եւ մենք խնդիր ունեինք պահպանման տվյալ համայնքներում մեր ինքնության պահպանման, բայց այս պարագայում ես բացառում եմ, թեկուզ եւ եթե մենք տերմիններ օգտագործենք, այդ պայմաններում էլ ես բացառում եմ ձուլումը, որովհետեւ մենք կենտրոն ունենք եւ դա Հայաստանի Հանրապետությունն է եւ այն տեխնոլոգիաները, որ 21-րդ դարում ամենաակտուալն են եւ ամենաառանցքայինը մարդու կյանքում, դրանք հնարավորություն են տալիս Հայաստանի հետ կապը ավելի ամրապնդել եւ այստեղ ձուլման վտանգը ըստ էության ավելի կարող ենք բացառել եւ երկրորդ, եթե մենք ժամանակին չունենք կենտրոն, որով կարող էին համայնքները կապվել, օրինակ մենք Հնդկաստանում ունենք շատ լուրջ մեծ համայնք եւ այդտեղ նույնիսկ առաջին մեր տպագիր թերթն է եղել,
պետության հետ կապի խնդիր է եղել, չի եղել պետություն որպես այդպեսին, որ կարողանային կապ հաստատել, եւ հիմա մենք լրիվ այլ պայմաններում ենք ապրում, հետեւաբար ձուլման վտանգը լրիվ պետք է բացառել։ Շնորհակալ եմ, հրաշալի կլինի, որ այդպես լինի։ Այո, այսօր 21-րդ դարում կապի եւ տեխնոլոգիաների զարգացման տարաշրջանում շատ դժվար է ուզենալ կտրվել ինչ-որ մի բանից, եթե իսկապես դա չես ուզում, ուստի պահպանել, զարգացնել եւ տարածելը մեր ձեռքերում է, յուրաքանչյուրիս ձեռքերում է։ Goharjan, would you like to add something? Okay, a little history lesson. I think when I think of the word assimilation, being also Black and Native American, specifically Nipmuc from Massachusetts, there's a long history that is directly related to our conversation about education. As we've been talking about, that education is not something that's neutral, it is the power to control a narrative. And I mentioned the Ataturk series because Ataturk reformed the education system in Turkey in order to found the Turkish Republic. And the show that has since been canceled was meant to commemorate the 100th anniversary of the Turkish Republic. Why this is related to the question of assimilation. Assimilation was at the core of his educational reform to create a pan-Turkic republic in which people could no longer speak their language, meaning that assimilation was not consensual, it was something that was forced. When we look at the history of the United States, actually, the United States helped the foundation of Turkey, which is no coincidence because assimilation has also been at the core of the United States' foundation as well. And particularly with the education system and many other spheres like museums, but I will not get into that right now. When we think of the indigenous population in the United States between 1819 and 1969, hundreds of boarding schools were founded in which indigenous children were taken from their homes. They were forced to speak English, their hair was cut. They were unable to be who they were, who they are, who we still are today. That is the pervasive structure of assimilation. And on May 11th, 2022, the United States Department of the Interior actually released a report which detailed that there were nearly 500 confirmed student deaths on the premises of these schools. And hundreds and thousands of more are being discovered in Canada and across North America. If we consider the United States and Turkey as a relational history, and we think about what the state of Turkey is now, if you think about the monasteries that are ruined, we think about the structures. That is how I define assimilation, and I'll just leave it there. Thank you. Thank you. Well, Atom Shashkal, would you like to add just a minute? We have 1-2 minutes. Okay, Please. yeah. Since we are living in the era of like nation states, it becomes a bit natural that the governments apply these kind of methods to educate their generations so that they would only speak that language, like that particular language, that particular history, and this ends up being many other minorities, communities to be unheard, unseen. And I'm not saying this as a justification, but this is what it is. It's not only for Turkey and states. And what can we do is, as I said before, bringing more people together. And in this context of Turkey, I think more people from Armenia should go visit Turkey, and this applies also to the Armenian community in Turkey as well, for them to come and see
their homeland, also you should go to see homeland as well. That's this shares our heritage. So Thank you. Շնորհակալ եմ։ Սիրելի ընկերներ, այս հարցի շուրջ մենք կարող ենք անվերջ խոսել, ցավոք սրտի ժամանակը մեզ թույլ չի տալիս ավել հարցերի պատասխանել, բայց միանշանակ կարող եմ ասել, որ զարգացումը շատ կարևոր է բոլոր ուղղություններով, ուստի մեր ինքնության զարգացումը եւ տարածումը եւ մեր հայկական արժեքների պահպանումն ու զարգացումն ու տարածումը այսօր մեր երկրի համար կարևորագույն արժեքներ են, աշխատենք այդ ուղղությամբ բոլորս, շնորհակալ եմ։ Վերջ։ Ահա, շատ շնորհակալություն, ես խնդրում եմ ևս մեկ անգամ ջերմորեն ծափահարենք բոլոր բանախոսներին, ինչպես նաև մոդերատորին։ Շնորհակալություն, լավ եղեք, ձեզ մերսի։ Ոնց եք, լավ է։ Մենք մի փոքր ժամանակ ունենք, մինչ մեր հաջորդ բանախոսները կհասնեն, թե չէ արդեն հասան, հա, ոնց որ թե։ Համեցեք։ Մեկ վարքյան։ Սիրելի հյուրեր, ես պիտի խնդրեմ ձեր նստատեղերը զբաղեցնեք, որպեսզի կարողանանք շարունակել։ Համեցեք, խնդրում եմ տեղավորվեք։ Ինչ է ուզում ասել ձեզ։ Ոնց եք։ Լավ։ Ճիշտ ասած, քանի որ այստեղ բոլորը ես կենսափորձով են եւ մասնագիտական փորձով են կիսվում, մի բանով էլ եթե թույլ տաք ես ձեզ հետ կիսվեմ, ինձ երբ առաջարկ եկավ այսօր անել ինչ որ ես այսօր անում եմ, ճիշտ ասած առաջին շարժառիթը, որ ուզեցի համաձայնվել, դուք եք եւ այս հանդիպումը։ Ես շատ ուզում էի տեսնել ձեզ, ճանաչել ձեզ, հասկանալ ձեզ, շփվել ձեզ հետ եւ այս ընթացքում այս նախապատրաստական փուլում ես նաեւ քանի որ 5-6 տարի դրսում եմ ապրել, մտածում եմ հետեւյալի մասին, որ իրականում մենք շատ հարցերում շատ տարբեր ենք, որովհետեւ բախտի բերումով, ճակատագրի բերումով մենք ապրել ենք, ապրում ենք տարբեր երկրներում, կրում ենք տարբեր մշակույթներ, լեզուներ, մտածելակերպեր, լսում ենք տարբեր երգեր, շփվում ենք տարբեր մարդկանց հետ։ Եվ մտածեցի, որ այս հանգամանքը չպիտի երբեք կարողանա մեզ իրարից օտարացնել, այլ հակառակը, պետք է մեզ մեկս մյուսի համար դարձնի ավելի հետաքրքիր։ Բարև ձեզ, ոնց եք։ Այս ոնց եկը բանն է դառը, էլի արդեն։ Պետք է մեկս մյուսին դարձնի ավելի հետաքրքիր, որտեղ մենք տեսեք ինչքան բան ունենք իրար հետ փոխանակելու։ Այսինքն պատկերացնում եք բոլորս նույն տեղում ապրենք, նույն տեղը աշխատենք, նույն երաժշտությունը լսենք, նույն բանը խոսենք, սենց մենք մեկս մյուսին ավելի հետաքրքիր ենք։ Եվ բայց սրա հետ մեկտեղ մենք ունենք շատ հանգամանքներ, որոնք մեզ նույնիսկ այսպես ենթագիտակցական մակարդակում միավորում են։ Դա մեր հայրենիքն է, մեր մշակույթը, մեր լեզուն, մեր պատմությունը, մեր ցավերն ու ուրախությունները եւ վերջապես Քիմ Քարդաշյանը ինչու՞ կատակը մի կողմ։ Եվ իսկապես շատ ուրախ եմ այսօր ձեզ տեսնել եւ լիահույս, որ այս ամենը կարող է հասնել ինչ-որ գեղեցիկ նպատակի։ Եվ մի փոքրիկ բան էլ կուզեի ձեզ հետ կիսել, այսօր շատ է խոսվում պատասխանատվություն ստանձնելու մասին։ Դժվար պայմաններում հարկավոր է ստանձնել պատասխանատվություն, բայց ես ինքս իմ կյանքի փորձից եղել է, որ ուզում ես ստանձնել պատասխանատվություն, բայց մի քիչ ասում ես, բայց այդ ուժը ինձ որտեղից։
Որտեղից այդ ուժը, որ ես ստանձնեմ այդ պատասխանատվությունը։ Եվ ճիշտ ասած, այս հարցի լուծումը ինձ տվել է իմ աղջիկը, որ այդ ժամանակ 1 տարեկան էր, ուրեմն մի անգամ քնացնում եմ աղջկաս, մի տարեկան պապա եմ, ես էլ նոր sense գրկել եմ, դե քնի, ցավը տան, ինչ-որ բաներ եմ երգում, ինքը հեշտ է քնում ընդհանրապես, բայց այդ օրը չէր քնում, որ հանգիստ գլուխը դրել ուսից չի քնում, մի ժամա չի քնում, մեկ էլ չգիտեմ ինչի, այս ստեղս բռնվեց։ Դե մի ժամ գրկել ես, ինքնը թմբլիկ պուճուրիկ երեխա, ամեր զգում եմ, հեսա մեջքս կպոկվի արդեն։ Բայց ոնց ասեմ, աղջիկս, ես ստանձնել եմ պատասխանատվություն իրան այնքան գրկումս պահեմ, մինչև ինքը հանգիստ քնի, նանի կանի։ Ու գիտեք ինչ հասկացա այդ պահին։ Մինչև չես ստանձնում պատասխանատվությունը, այն իրական ուժը, որ պիտի քեզ գա, չի գալիս։ Այսպես մի հատ բան կա, որովհետև մենք սկիզբ ասում ենք, այ ուժը գա, հեսա կանեմ, չի լինում։ Մինչև ծանրամարտիկը ծանրաձողին չմոտենա, չանի, այն իսկական ուժը չի գա։ Էպես որ այսպես փոքրիկ իմ կենսափորձից էլ ես կիսվեմ ձեզ հետ, ստանձնեք եւ ուժը կգա անպայմանորեն։ Շնորհակալ եմ։ Եվ շարունակելով ես գիտեմ, որ մեզ միացան մեր հյուրերը, որոնց ուզում եմ ողջունել, փոխ վարչապետ պարոն Խաչատրյանն է մեզ միացել, ինչպես նաեւ ազգային ժողովի նախագահի փոխոսնակը եւ անվտանգության խորհրդի քարտուղարը, բարով եկել։ Ես ձեզ երկու բառով ասեմ, ինչ է մինչ այս կատարվել այստեղ ներկա են 50-ից ավելի երկրներից եկած հայ երիտասարդներ, քննարկումներ, հրաշալի բանախոսներ են այստեղ ներկա եղել, որոնք խոսեցին ամենատարբեր թեմաների շուրջ, շատ խորքային, շատ մասնագիտական, եւ լիահույս ենք, որ այս ամենը կստեղծի իրական հարթակ համագործակցության եւ լուրջ խնդիրներ լուծելու համար։ Եվ շարունակելով այս բանին ուզում եմ եւս մեկ անգամ խնդրել բեմ հրավիրենք միասին Սփյուռքի գործերի գրասենյակի գլխավոր հանձնակատար պարոն Զարե Սինանյանին։ Ահա, համեցեք, ես ձեզ գտա։ Սիրո խոսքը փոխանցենք ձեզ։ Ես ճիշտ է առաջին օրն է արդեն, բայց ուզում եմ արդեն շնորհավորել, որտեղ հրաշալի գրական հայերենով ասած գժական նախաձեռնություն է։ Խնդրեմ, խոսքը ձեզ։ Շնորհակալություն, մեծարգո պարոն փոխվարչապետ, հարգելի ազգային ժողովի փոխնախագահ պարոն Արշակյան, Սփյուռքի եւ Հայաստանի սիրելի քույրեր եւ եղբայրներ։ Այսօր մեկնարկեց 2023 թվականի Ազգային երիտասարդական համաժողովը։ Համաժողովը տեղի է ունենում հայության համար ծանր եւ ճակատագրական ժամանակահատվածում, երբ Լեռնային Ղարաբաղում 100,000-ից ավելի մեր հայրենակիցներ գտնվում են շրջափակման մեջ, երբ Ադրբեջանը բացահայտորեն առաջ է մղում էթնիկ զտման եւ ցեղասպանության քաղաքականություն, երբ Հայաստանի ինքնիշխան տարածքի մի մասը օկուպացված է Ադրբեջանի կողմից, երբ բազմաթիվ սահմանամերձ գյուղերի անդորը խախտվում է ադրբեջանական հետակոտության կողմից, երբ թշնամին բացահայտորեն հավակնում է Հայաստանի հարավային տարածքին եւ սպառնում է նոր պատերազմով։ Միանշանակ իրավիճակը ծանր է նաեւ Սփյուռքում, Սփյուռքյան բազմաթիվ գաղթօջախներում։ Ռուսաստանը եւ Ուկրաինան գտնվում են ռազմական հակամարտության մեջ, որը իր բացասական հետքն է թողնում ռուսահայության եւ մանավանդ ուկրաինահայության վրա։ Սրանք մեր առաջին եւ 4-րդ ամենամեծ համայնքներն են։ Լիբանանի շարունակվող տնտեսական ճգնաժամը շարունակում է քայքայել լիբանանահայ համայնքի հիմքերը։ Սիրիահայությունը գոյատևում է քաղաքացիական պատերազմի կործանարար հետևանքների պայմաններում, իսկ Իրանի հայ համայնքը շարունակում է ջլատվել շարունակական մարդկային արտահոսքի հետևանքով։ Ակնհայտ է նաև Սփյուռքում շարունակվող եւ ահագնացող ուծեցման գործընթացը։ Ահա, սրանք են այն մարտահրավերները, որոնք մենք պետք է հաղթահարենք մոտակա եւ հեռակա ապագայում։ Հաղթահարենք համառ եւ համբերատար աշխատանքի շնորհիվ։ Հաղթահարենք միասին, իմի բերելով մեր հավաքական եւ միայն մեզ յուրահատուկ հանճարը, այն հանճարը, որը մենք այդքան պատրաստակամորեն ծառայեցրել եւ ծառայեցնում ենք այլ պետությունների եւ ազգերի շահերին։ Ոմանց կարող է թվալ, որ այս բեռը շատ ծանր է եւ մեր երիտասարդությունը պատրաստ չի այն կրել։ Ես այլ համոզմունքի եմ։ Այսօրվա հայ երիտասարդությունը
ավելի պատրաստված է, ավելի առաջատար է, ավելի տեղեկացված է, ավելի լավ է տիրապետում իրավիճակին եւ իրավիճակի վրա ազդելու լծակներին, քան երբևէ մեր պատմության ընթացքում։ Թող ներեն ինձ մեր ավագ սերունդները, այլ մեր սերունդը, բայց մեր երիտասարդությունն ավելի որակյալ է, քան իր նախնիները։ Եվ ինչպես այսօր արդեն նշվեց, մեր երիտասարդները ոչ միայն մեր ապագան են, այլ նաև մեր ներկան։ Այս իսկ համոզմունքով Հայաստանյանության Սփյուռքի գործերի գլխավոր հանձնակատարի գրասենյակը իր ծրագրերի մեծ մասը ձևավորել եւ իրագործում է երիտասարդության շուրջ, երիտասարդության համար եւ երիտասարդության հետ։ Այս հավատով է, որ մենք նախաձեռնեցինք այս առաջին ազգային երիտասարդական համաժողովը։ Հայրենիքը ձեր կարիքն ունի։ Դուք մեր ազգի եւ պետության ամենաթանկարժեք բնական ռեսուրսն եք։ Ձեր մարդկային ռեսուրսը։ Մենք ուզում ենք, որ դուք ավելի կապված լինեք ձեր պատմական հայրենիքի հետ, ավելի ակտիվորեն մասնակցեք Հայաստանի տնտեսական, հասարակական, գիտական կյանքին։ Եվ լինի դա մեր իգործը կամ Սփյուռքի հանձնակատարի ինստիտուտը, թե Հովնանյան հիմնադրամի Birthright Armenia եւ Armenian Volunteer Corps-ը, Հայ բարեգործական ընդհանուր միության Young Professionals ծրագիրը, կամ Ռուսաստանի հայ իրավաբանների միությունը, կամ տեղական համայնքային կառույցների երիտասարդական թևերը, ձեր մասնակցությունը այս ամենին շատ կարևոր է։ Այս համաժողովի ընթացքում դուք հնարավորություն ունեք ծանոթանալու Հայաստանում օր-օրից շատացող եւ Սփյուռքում նաեւ գործող մասնավոր եւ հանրային նախաձեռնություններին եւ նրանց ետևը կանգնած պայծառ մարդկանց, որոնք պարզապես հայրենասիրության մասին խոսելու փոխարեն նախընտրել են իրական աշխատանքն ու գործողությունները։ Ուզում եմ կրկին ձեզ ողջունել հայրենիքում եւ հույս հայտնել, որ այս համաժողովը ել ավելի կխորացնի մեր հարաբերությունները եւ կբերի երիտասարդության ներգրավվածության նոր մակարդակի։ Վերջում ուզում եմ հատուկ շնորհակալություն հայտնել մեր գլխավոր գործընկեր Fast Bank-ին համաժողովին հատկացված աջակցության համար։ Ուզում եմ նշել նաև, որ Fast Bank-ի գործադիր տնօրեն տնօրենության նախագահ Գարեգին Դարփինյանը ներկա է այստեղ։ Շնորհակալություն, պարոն Դարփինյան։ Ուզում եմ շնորհակալություն հայտնել համաժողովին մասնակից տասնյակ մեր բանախոսներին, որոնք եկել են աշխարհի 4 ծայրերից եւ իրենց իմաստությունն ու փորձառությունը հաղորդում են նաև մեզ եւ կրկին շնորհակալություն հայտնել Սփյուռքի գործերի գլխավոր հանձնակատարի գրասենյակի թիմին համաժողովի կազմակերպման մեծ աշխատանքի համար։ Ուրեմն առաջ խոսքերից անցնենք գործի։ Շնորհակալություն։ Շնորհակալություն։ Շնորհակալություն շարունակելով սիրելի ընկերներ, ես ուզում եմ բեմ հրավիրել Հայաստանի Հանրապետության փոխվարչապետ Տիգրան Խաչատրյանին, պարոն Խաչատրյան, խնդրում եմ համեցեք։ Մինչ դուք հասնեք բեմ, ես ասեմ նաև, որ քանի որ շատ է խոսվում այսօր Սփյուռք Հայաստան կապի մասին, մենք պետք է նաև խոսենք այն մասին, որ 21-րդ դարում մենք ունենք փոքրիկ բաց եւ պետք է ավանդական մեթոդներին նաև միավորվեն այսօրվա ժամանակակից մեթոդները, հուսամ այս համաժողովը նաև կլուծի այդ խնդիրը։ Խոսքը ձեզ, պարոն Խաչատրյան, խնդրեմ։ Շնորհակալություն։ Ազգային ժողովի հարգարժան փոխնախագահ, Սփյուռքի գործերի հանձնակատար, հարգելի ներկաներ, սիրելի քույրեր եւ եղբայրներ։ Ուրախ եմ ողջունելու ձեզ ազգային երիտասարդական առաջին համաժողովի շրջանակում։ Լիահույս եմ, որ համաժողովը թույլ կտա ավելի քան 51 երկրների ժամանած երիտասարդներին բացահայտել մեր ընդհանուր առաջնահերթությունները եւ համատեղ ջանքերով մշակել Հայաստան-Սփյուռք երիտասարդական համագործակցության ճանապարհային քարտեզը։ Համաժողովի երրորդյա օրակարգն անդրադառնում է Հայաստանին եւ Սփյուռքին առնչվող արդիական թեմաների։ Անվտանգությունից մինչև ինքնություն։
շահերի պաշտպանությունից մինչև տնտեսական և կրթական զարգացում։ Անգնահատելի է նման հարցերի շուրջ հայրենիքում քննարկումներ ծավալելու և լուծումներ առաջարկելու ձեր մեծ պատրաստակամությունը։ Ավելի քան 100 երկրում և 7 և ավելի միլիոնի հասնող հայկական Սփյուռքը իրապես բազմաշերտ է։ Սփյուռքի ինքնակազմակերպման հարցում առանձնակի ակտիվությամբ աչքի են ընկնում երիտասարդական կազմակերպություններ և անհատներ։ Հայաստան-Սփյուռք հարաբերությունների փոխակերպումների համայնքային զարգացումների սերնդափոխության ֆոնին սակավաթիվ չեն նաև նորաստեղծ երիտասարդական կառույցները։ Ողջունելի է, որ սփյուռքահայ երիտասարդները գնալով ավելի մեծ հետաքրքրություն են ցուցաբերում Հայաստանի կյանքի, կամավորական, ուսումնական, հայրենադարձման և աշխատանքային ծրագրերի հանդեպ։ Միևնույն ժամանակ անժխտելի է, որ Սփյուռքում սակավաթիվ չեն նաև այն երիտասարդները, ովքեր դեռևս ներգրավված չեն համայնքային կյանքին, կայուն կապեր չունեն հայրենիքի հետ և անգամ կան համայնքներ, որտեղ չեն գործում կազմակերպված երիտասարդական կառույցներ։ Նման միջոցառումները հնարավորություն են ընձեռում կամուրջներ ստեղծել, երկխոսել, ճանաչել և հասկանալ։ Այս փոխըմբռնումն ու երկխոսությունն էլ հիմք են դնում բոլոր հարաբերությունների կայուն զարգացման համար։ Այս համատեքստում ցանկանում եմ նաև կարևորել երիտասարդության զգալի դերը ներկայի բարելավման և ապագայի ստեղծման գործում։ Դուք նորարար եք, ստեղծագործ, համառ, նպատակասլաց, գնահատում եք անձնական փորձառությունը և ճկուն եք փոփոխությունների հանդեպ։ Թե Հայաստանում, թե Սփյուռքի մեր համայնքներում մենք կարիք ունենք նոր գաղափարների, թարմ ուժերի և գիտակ երիտասարդների, ովքեր գիտակցում են իրենց ինքնությունը և նվիրված են այդ ինքնությունից բխող արժեքներին։ Ուրախ եմ, որ համաժողովը հենց այս սկզբունքով էլ ստեղծվել է, պահպանելով ներգրավման, միավորման և փոխադարձ հզորացման ուղղությունները։ Հատկանշական է, որ համաժողովն անց է կացվում հենց երիտասարդների կողմից երիտասարդների համար կարգախոսի ներքո։ Եվ ուրախ եմ, որ Սփյուռքի գործերի գլխավոր հանձնակատարի գրասենյակը համաժողովի կազմակերպման բոլոր փուլերում ներգրավել է Սփյուռքի և Հայաստանի երիտասարդներին։ Ամփոփելով ցանկանում եմ վերահաստատել, որ ձեզանից յուրաքանչյուրի ներդրումը կարևոր է Հայաստանում առաջընթաց ապահովող առանցքային ոլորտներում։ Հայաստանում ձեզ միշտ սպասում եմ։ Մաղթում եմ արդյունավետ քննարկումներ և հետագա լավ աշխատանք։ Շնորհակալ եմ։ Շնորհակալություն, պարոն Խաչատրյան։ Մենք լիահույս ենք իսկապես, որ հրավիրված 15 երկրներից ժամանած 100 բանախոսների խոսքը, փորձի փոխանակումը կծառայի այս բոլոր նպատակների իրականացմանը եւ շարունակելով ուզում եմ այս պահին բեմ հրավիրել ազգային ժողովի նախագահի տեղակալ պարոն Հակոբ Արշակյանին։ Պարոն Արշակյան, խնդրում եմ համեցեք խոսքը ձեզ։ Հայաստանի Հանրապետության արգելի փոխվարչապետ, Սփյուռքի գործերով գլխավոր հանձնակատար, պարոն Սինանյան, սիրելի հայրենակիցներ, քույրեր և եղբայրներ, ողջունում եմ ձեզ բոլորիդ այսօր Հայաստանի Հանրապետությունում, մայրաքաղաք Երևանում։ Հույս ունեմ և համոզված եմ, որ երեկվա և այսօրվա և վաղվա միջոցառումները հնարավորինս արդյունավետ կլինեն և ես ցանկանում եմ խոսել մեզ միավորող հանգամանքների մասին։ Ինչն է ըստ այդմ մեզ միավորում և հավաքում այս գեղեցիկ եղանակին, այս հրաշալի եղանակին մայրաքաղաք Երևանում։ Ըստ էության բոլորը կպատասխանեն, որ դա մեր հայրենիքն է, Հայաստանի Հանրապետությունը, մեր հայոց լեզուն, մեր պետականությունը, կրոնը, բայց առանցքում իհարկե Հայաստանի Հանրապետությունն է։ Պարոն Սինանյանը
նշեց այն մարտահրավերների մասին, որոնց առջև մենք կանգնած ենք, ես ցանկանում եմ ասել, որ մարտահրավերներ ըստ էության միշտ եղել են եւ միշտ կլինեն, այնպես չի, որ մենք այս մի մարտահրավերը կհաղթահարենք եւ այլևս չեն լինի նման մարտահրավերներ։ Միշտ եղել են, կլինեն, Փառք Աստծո, մենք շատ լավ գիտենք պատմությունը, հազարամյակների մեր անցած ճանապարհը, բայց ավելի կարևոր է այն, թե մենք ինչպես ենք արձագանքում այդ մարտահրավերներին։ Թե Հայաստանում, թե Հայաստանի շուրջ, թե Հայաստանից դուրս, թե այնտեղ, որտեղ այն 51 երկրներում եւ ավելի երկրներում, որտեղ ապրում է մեր սփյուռքահայությունը։ Ես ցանկանում եմ, որ մենք իսկապես մեծ պատասխանատվությամբ եւ հոգատարությամբ վերաբերվենք այդ մարտահրավերները հաղթահարելուն։ Ձեզանից շատերը շատ ավելի զարգացած ենթակառուցվածքներով, զարգացած տնտեսություններով երկրներում են եւ դուք համոզված եմ, որ կունենաք հնարավորություններ եւ արդեն երևի թե ունեցել եք հնարավորություններ այցելել մարզեր, ծանոթանալ մեր երկրի խնդիրներին, առավելություններին, հաջողություններին, հնարավորություններին։ Անհրաժեշտ է մեկընդմիշտ եւ միանշանակ նշել, որ միայն հոգատարությամբ, ջանասիրությամբ, անհատական ջանքով է հնարավոր այդ բոլոր խնդիրները, այդ բոլոր հնարավորությունները օգտագործելով խնդիրները հասցնել իրենց հանգուցալուծմանը։ Եվ ես ցանկանում եմ նաև կոչ անել մեր հարյուրավոր երիտասարդներին, ովքեր այցելել են այսօր Հայաստան, գտնել այն հնարավորությունը, գտնել այն տեղը, որտեղ կարելի է ներդնել ձեր անհատական ջանքը եւ պլանավորել դրա իրականացումը, որովհետեւ ես ուզում եմ մի քիչ անկեղծ լինել նաև, գիտեք մենք շատ հաճախ սովոր ենք քննադատաբար խոսել իրար հետ, մանավանդ այն մեր հայրենակիցները, ովքեր ճանապարհորդել են եւ շատ բաներ են տեսել աշխարհում եւ շատ խնդիրների լուծումներ իրենց գլխում պատկերացնում են, որովհետեւ արդեն նշվեց, որ մենք ստեղծագործ եւ հնարամիտ եւ խելացի ժողովուրդ ենք եւ շատ ժամանակ այդ քննադատությունները հասցեագրվում են երկրի քաղաքական իշխանությանը, որը եւ ճիշտ է, բայց ես նաեւ ուզում եմ մենք խոսենք այդ խնդիրների հասցեագրման մասին, որովհետեւ քննադատությունը պիտի լինի պտղաբեր եւ այդ քննադատությունը անպտուղ քննադատությունից դեպի պտղաբերություն տանելու միակ ճանապարհը ջանքն է, աշխատանքն է, նվիրվածությունն է, անկախ նրանից մենք իրար ինչպես կվերաբերվենք անհատապես եւ անձնապես։ Եվ ես ցանկանում եմ եւս մեկ անգամ ձեզ ողջունել Հայաստանում, եւս մեկ անգամ ուժ, եռանդ, կամք մաղթել բոլորիս, որ մենք մեր այս մեզ բաժին հասած այս սիրելի երկիրը կարողանանք մեր ջանքերով հասցնենք այնտեղ, որտեղ յուրաքանչյուրս երազում ենք։ Շնորհակալություն եւ հաջողություններ եմ մաղթում բոլորիդ։ Շնորհակալություն։ Սիրելի ընկերներ, ինչպես այսօր առավոտյան ես նշեցի, այս ամենը կազմակերպելու համար գրասենյակի փորձագետների թիմն է աշխատել, ինչպես նաև տարբեր երկրներից ներգրաված հայ երիտասարդներ եւ որպեսզի այս աշխատանքը հսկայական, տիտանական, այսպես ասենք, չգնահատված չմնա, անշնորհակալ գործ չլինի անպայման, տես պետք է լինի։ Ես ուզում եմ այս պահին եւս մեկ անգամ պարոն Սինյանյան ձեզ հրավիրել բեմ, որպեսզի մենք միասին շնորհակալագրեր փոխանցենք այն անձանց, ովքեր հսկայական աշխատանք են կատարել այս նախաձեռնության կայացման համար։ Այս բան ես կընթերցեմ խորհրդատվական խմբի ներկայացուցիչների անունները բեմ բարձրանալու համար եւ այսպես. Ալեքսիսի Մուրադյան, Արգենտինա։ Ալեքսիս, ներողություն։ Ալեքսիս Մուրադյան, Արգենտինա, համեցեք, խնդրում եմ, շնորհակալություն ենք հայտնում ձեզ։ Ինեսա Ռուբինյան, Շվեդիա։ Համեցեք, Հարություն Աթոյան, Ռուսաստան։ Հարությունին շատ մարդ գիտեր ոնց որ ստե։ Համեցեք, խնդրում եմ, շնորհակալություն։ Մարի Գազազյան, Բուլղարիա։
Հայկ Հովակիմյան, Հայաստան։ Նինել Ստեփանյանց, ԱՄՆ Հայաստան։ Հեյ։ Ոնց եք։ Համեցեք, շնորհակալություն։ Սամվել Մկոյան, Վրաստան։ Անիկ Անանյան, Գերմանիա։ Անի ջան, համեցեք, խնդրում եմ։ Ես այստեղ կանգնում չխանգարեմ։ Մհեր Հարությունյան, ԱՄՆ։ Գրիգոր Երիցյան, Հայաստան։ Ահա, Գրիգոր ջան, համեցեք, խնդրեմ։ Կատյա Հովնանյան, ԱՄՆ։ Լուսինե Ուստյան, Ռուսաստան, Հայաստան։ Շնորհակալություն ենք հայտնում ձեզ ձեր կատարած մեծ աշխատանքի համար։ Անթոնի Տիգրանի Ապաջի, ԱՄՆ։ Համեցեք, խնդրեմ։ Շնորհակալություն։ Հերմինե Հարությունյան, Ռուսաստան, Հայաստան։ Hey, hey, hey! And the Oscar goes to Karin Yakubyan, Israel, Հայաստան։ Karin ջան, համեցեք, շնորհակալություն։ Կարապետ Նալբանդյան, Ռուսաստան։ Ես պես բեմը վերջանում է։ Անդրե Վարդան Պողոսյան, Ավստրալիա, Հայաստան։ Հեյ, հեյ, հեյ։ Այստեղ պետք է բան նեղանենք, տեղանենք, ինչպես ասվում էր։ Համեցեք, շնորհակալություն։ Եվ Արշակ Հովանեսյան, Ռուսաստան։ Արշակ ջան, համեցեք, խնդրում եմ։ Մենք բոլորիդ մեծ շնորհակալություն ենք հայտնում ձեր կատարած աշխատանքի համար, ոնց որ ասում են, չարչարանքներին ապաշխարանք։ Շնորհակալություն իսկապես այս հսկայական գործը անելու համար։ Ես ձեզ սրտանց մաղթում եմ նորանոր մեծ հաջողություններ, մեծ նվաճումներ եւ գնալով ավելի մեծ մասշտաբների, ես վստահ եմ, որ ձեզ մոտ ամեն ինչ շատ լավ է ստացվելու։ Շնորհակալություն այս ծափահարությունները ձեզ։ Սիրելի ընկերներ, նախքան միջոցառման ավարտը մի քանի բան էլ ասեմ եւ այսպես, ուրեմն մասնակիցներին հիշեցնեմ, որ վաղը մենք մեկնարկում ենք առավոտյան 8:30, այնպես որ սպասում ենք ձեզ, խնդրում ենք չմոռանալ Ազատության հրապարակ մուտք գործելիս ունենալ ձեր անվանակարտերը։ Այն մասնակիցները, որոնց մոտ առկա է թարգմանական սարք, խնդրում ենք թողնել գրանցման հարթակում եւ վաղը վերցնել նույն համարով ականջակալը։ Իսկ այժմ ես ուզում եմ ձեզ բոլորի շնորհակալություն հայտնել։ Ոնց եք, լավ էր, չէ՞։ Շատ հետաքրքիր անցավ։ Մեզ վաղն էլ է սպասվում այսպիսի հետաքրքիր բանախոսություններ, իսկ այս պահին ես ուզում եմ բոլորին հրավիրել նախ եւ առաջ ընթրիքի, որը ոչ մեկ սոված չմնա, եւ որից հետո ժամը 8-ին մեկնարկելու է համերգը Կարապի լճում, ձեզ համար ելույթ կունենա շատ-շատ սիրված եւ տաղանդավոր Գարիքսոնան եւ Մալենան։ Այնպես որ կշարունակեք երեկոն լավ տրամադրությամբ, լավ լիցքերով, վաղը բոլորից սրտատրոպ սպասում ենք, շնորհակալություն, լավ եղեք։